Բարև ձեզ։ Եթե ինտերնետի խնդիր եղավ, ստիպված ընդհատելու եմ ու փորձենք ձայնային լայվ անել, իսկ եթե այսպես լավ է։ Ասում եմ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ մերսի։ Չաթը ես մոնիտորից անում եմ, դու կարող եք չաթում գրել այն ինչ որ դուք գտնում եք, ով երբեք բարև ձեզ։ Շատ կարոտել եմ, շատ մերսի, որ միացել եք։ Բարի ամենաբուն իմաստով բարով իրար տեսնենք կամ բարով իրար տեսանք, այսպես ասեմ։ Добрый вечер. Հա, взаимно, взаимно. Եթե հանկարծ տեխնիկական խնդիր եղավ, փորձելու եմ վիդեոն անջատած շարունակել, հուսամ խնդիր չի առաջանա։ Ողջույններ ձեզ։ Ես ինչպես շատ ժամանակ առաջ ասել էի, որ կխոսեմ այն ժամանակ, երբ որ կտեսնեմ, կլսեմ այն, ինչը ես գտնում եմ, որ պետք է արվի, ինչի մասին ես խոսել եմ շատ տարիներ շարունակ, եւ ես այսօր դա լսեցի, ինչի համար եւ ողջունում եմ այն, ինչ որ այսօր լսվեց, որը դեռևս պետք է արվի, բայց արդեն որ ասվեց, որոշակի հստակություն մտցվեց, որոշակի սպասելիքների առումով ավելի վստահություն հնչեցնող այսպես մթնոլորտ է, այնպես որ ես դրական եմ գնահատում այսօրվա եղածը։ Արչևում դեռ վաղն է, դեռ մյուս օրն է, եւ մյուս օրն է, եւ մյուս օրն է, 4 օր, եւ հուսամ, որ այս 4 օրը հենց այդպիսի 4 օր էլ կլինի, եւ չի լինի ինչպես որ մայիսի 9-ին ասվել էր 7-ից 10 օր, հետո այդ խոսքը հետ էր վերցվել, հետո մենք ականատես եղանք տարբեր process-ների, որոշ առումներով, շատ բացասական առումով հիշեցնող թե Թավիշը, եւ թե ֆանարիկների էպոխայի ինչ որ երևույթներ, որոնք ես շարունակաբար բացասական եմ գնահատել, շարունակելու եմ բացասական գնահատել, այնպես որ այսօրվա հայտարարությունը իսկապես շրջադարձային էր, եւ եթե մնա հավատարիմ այսօր հնչեցված ոչ թե խոստումներին, այլ այն գործնական քայլերին, որոնք արդեն ուղղակի օբյեկտիվորեն ժամանակային, պատմական, տարածքային բոլոր առումներով հարիք են, եթե հավատարիմ մնաց այդ խոստումներին, ուրեմն մենք ունենք բոլոր հնարավորությունները անասունների այս թափորին, այս խեղկատակներին, այս շրջող ողբերգական, չգիտեմ, ուժաստիկ կրկեսին, մարդասպանական կրկեսին ուղարկել գրողի ծոցը։ Եվ ի սկզբանե ես առհասարակ լայվեր արել եմ եւ այլն արել եմ այդ նպատակով, ուղղակի որոշակի այսպես նստված կա, երբ որ այս շարժումը ես առանձին չեմ գնահատում, ես չեմ գնահատում սա նոր շարժում, ես չեմ գնահատում սա որպես նոր սկսվող շարժում, մնացած բոլոր շարժումներից տարբերվող շարժում, ոչ, սա էվոլյուցիա է։ Սա 2018-ին տեղի ունեցած ողբերգության հետևանքով տեղի ունեցող գործընթացների, պայքարի գործընթացների էվոլյուցիա է, եւ ինքը պետք է շարունակվի, մինչեւ ոչ թե դրա քշելը եւ այլ նոր որակի հուսամ Հայաստանի շահերից բխող կառավարության կազմի հաստատման, այլ նաեւ այդ կառավարության դեպքում բոլոր ճշգրիտ քայլերի իրականացմամբ մեր հայրենիքի իրավական պահանջատիրության ամբողջական իրացմամբ, առնվազն Արցախի հարցով, առնվազն ոչ թե արցախցիները իրավունք ունեն վերադառնալ ապրել Արցախում, այլ արցախցիները վերադառնան ապրելու Արցախի անկախ հանրապետությունում։ Սա է այն նշաձողը, որը ես գնահատում եմ ամենակարևորը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության տեսանկյունից, պատմական իրավական պահանջատիրության տեսանկյունից, սա անվերջ պայքար է, եւ ուղղակի, չգիտեմ, գերմարտկային զգոնություն, ձիրքեր, պետական կառավարման փորձ եւ գիտելիքները պահանջելու ցանկացած անձից, որ ներգրաված կլինի այդ գործընթացում։ Բայց հիմա առունչը տեսած հոբ չանենք, չխոսենք ինչ է պետք ապագայում, ես ասում եմ այն, ինչը ես գտնում եմ, որ ինչի համար որ ես խոսել եմ։ Օրինակ, երբ որ այս շարժման ժամանակ որոշ մարդիկ հնչեցնում են, որ մենք մեկ ամիս, դամ ես նայ 3 ամիս, մենք հաշեկանք, արևի տակ, անձրևի տակ, չգիտեմ, նախ չգիտեմ, ինչ են ասում, հայրեն բառը մոռացել եմ,
ծղոտի դեզի վրա, գետերի սարը, գետի ափին, սարերով, լանջերով, ոտքերով խաչեր եմ դնում, գնում եմ գնում եւ այլ եւ այլն, ու եթե դուք այդ ասողներդ եղել եք Նիկոլի իշխանության, Թեյրան իշխանության վերած, Թեյրան ավատարիմ ծառայեց ոչ միայն ընդհուպ մինչև պատերազմ եւ պլյուս պատերազմի ընթացք, այլ նաեւ պատերազմից հետո, մի քիչ կամաց, այս շարժումը նոր չի ու ձեր անձերի մասին չի, այդ անձնապաշտության էլեմենտները Թավիշից կրկնօրինակած զռլամա զռում են, ու մենք սաղս է տեսնում ենք, ու ձեզնից այդպես չարչարյալ նանանանա այդ պաթոսը, աբիժնիկությունը, առաջ չորտվե մատիրի պասլատարը, դուք Նիկոլ չեք, ընդես եթե իսկապես ուզում եք Նիկոլը լնեք, բայց այն ինչ որ ես ուզում եմ տեսնել, պետք է Նիկոլ չլնի։ Այսինքն էլեմենտներ կան այս պրոցեսում, որոնք հիշեցնում են Թավիշ, ու իրանք չպետք է լինեն, օբյեկտիվորեն դրանց կարիքը չկա։ Դրանք երբ որ հրապարակ են նետվում, այնպեսի տպավորություն է, որ տենց կրկնօրինակման ինչ որ տենց մանյակա, չի կարելի։ Ու չի կարելի ասել, դե կգանք հետո կտեսնենք ինչ ենք անում, չգիտենք ինչ անուններ են, այդ անունները այստեղ հրապարակում են, չենք ասի, այսինքն գիտելիքներ ունեցող, նանանանա, օքեյ, ով որ կոկոլենց հետ աշխատելա, ով որ մասա կազմել հողահանձնման պրոցեսին, դա չպետք է լինի։ Մենք այդ կրիտերիաներն ենք ուզում տենանք։ Ցած ռեյտինգով առաջնորդներ, որ իշխանության գալու մոլուցք ունեն, գոլուցք ունեն, գրողուսով ջանդամ ունեն, իրանք չպետք է զակուլիսիայում լինեն։ Այսինքն այստեղ ոչ միայն քանակի հարց ապահովելու խնդիրն է, ժողովուրդը քանակ չի։ Քաղաքական գործընթացները 6 տարվա ընթացքում ցույց են տվել, որ քաղաքական էլիտան իմպոտենտ 51-ն է, որովհետև դուք այնքան իմպոտենտ եք, դուք այնքան չկաք։ Իրանում նախագահ են սպանել, արտգործ նախարար են սպանել, հսկայական կորուստ է դա։ Այսօրվա կարգավիճակով, երբ որ այսօր հայտարարվեց իրանց նախագահների թեկնածուների ամբողջ ցուցակը, այնտեղ կերպարներ կան, ում այդ ցուցակում գտնվելու համար ավելի թափով կերպարներ, ի սկզբանե թեկնածուների հայտեր ներկայացնելու գործընթացից ի վեր ստվեր են գնացել, կամավոր հետ են կանգնել։ Ճապոնիայի մասին շատ եք սիրում խոսել, Ճապոնիան սիրում եք օրինակ բերել, ես ալնեի օրինակ չէի բերի, որտեղ նացիստ մեռնում են, բայց anyway, ասում եք ճապոնացիները սիրում են խելոք հերթ կանգնել, իրանք սիրում են իրար հերթ զիջել, այսինքն թափով մարդիկ հետին շարք են գնացել, որ ավելի շանս ունեցողը, ավելի կարողացողը գա առաջ։ Իսկապես հանրային աջակցություն միևնույն ժամանակ գիտելիքների հետ միասին վայելողը գա առաջ։ Այսինքն էլիտան ցույց է տալիս մի բռունցք լինելու ընդունակություն, որը ստեղծում է ազգի համազգային մեկ բռունցք դառնալու նախադրյալ, որովհետև եթե էլիտան իր մեջ կաշաներ, ճաշաներ, եսի մինչեր չի եփում, ինչ են ասում, ֆուտնոտներով իրար չի խոսում, չոր փակագծերով, ճակերտներով իրար հետ չի խոսում, այլ կարողանում է իր ներքին տարաձայնությունների շուրջ այնպիսի քննարկումներ անցկացնի, որ ամենասուր կոնֆլիկտացին հարցերը չեն նետվում հանրային դաշտ ու այդ հողի վրա պարակտվում, հենց առաջին իսկ հերթին իրենց իսկ հետևորդների, իրենց քաղաքական թիմերի միջև պայքարը չի սրանում, այդ ժամանակ ժողովրդի մեջ էլ պարակտումները չեն սրանում։ Դուք թույլ եք տվել ձեր ոչ միասնական լինելով, ձեր ոչ օբյեկտիվ լինելով, ձեր ոչ պետությունը ձեզնից ավելի բարձր համարելով, թույլ եք տվել, որ այս խայտառակ 6 տարիները լինեն, եւ դա ոչ մեկ ձեզ ակցիայով նվեր չի տալու, ոչ նրանց, ովքեր այսօր հրապարակում են, ոչ էլ նրանց, ովքեր վաղը մյուսօր աստված տա, այս անասուններին աստված տա վռնդելով եւ ոչ թե անասունների հետ ընտրության գնալով, գալու են իշխանության։ Քաղաքացի որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս պարտավոր են այս քնություն հանձնողի, քնություն ստացողի ոգին պահպանել բոլոր քաղաքական պրոցեսներում։ Չկա, վայ, այս ինչին բերեցինք, այլևս քաղաքականությամբ չենք զբաղվում, էլան գնացինք, թողեք թող աշխատի։ Չկա տենց բան։ Պետություն ենք ուզում ունենալ, պետությունը ընտանիքի պես ամենօրյա աշխատանք է, ամենօր ամանները պետք է լվացվի, զիբլը պետք է թափվի, երեխաները խնամված պետք է լինեն, տունը մաքուր պետք է լինի, տան
աշխատանքի աշխատանքային տարիք ունեցող մարդիկ պետք է լուրջ գործով զբաղվելուց լինեն, ալկոհոլիզմ չպետք է լինի, խփոցի տփոցի կոռուպցիա գրողուսեր ջանդեմ չպետք է լինի, ու դա ամեն մեկի պարտականությունն է։ Չո ոչ ոք մեզ ադալժենի չի անում, որ շարժում ա ղեկավար, որտեղ շարժում ժողովուրդն ա ծնել, ու ոչ մեկ ռաշյո չունենա, որ մեր գլխի վրա եւ գալու ա, դրա մեն ճարեր որ խոսում եք, է այդ ջայլ ջուլ որ ելնում են խոսում են, հավատացեք, այդ քարոզը կողքի հավատացան տեղը տարը, հավատացեք, որ չի գիտ, հավատով չի գործով արվում ամեն ինչ, հավատը ծնվում ա գործից, հավատը ինքը գործը չի, իսկ անձին ուղղել հավատը չի կարելի քաղաքականության մեջ, այդ քաղաքական կատեգորիա չի, գործը եթե արված է ճիշտ, ինքը ինքնին այնքան ակնհայտ է, որ դրա մասին կարիք չկա պատմելու։ Արցախը հանձնվել է, Տավուշի գյուղերը հանձնվել են, Թշնամին դիրքերը առաջ բերել է, Զանգեզուրը համառորեն միջանցք են անվանում, պատրաստվում են Սյունիք վերցնել, դա գործ է, արվել է Թշնամու կողմից, այնքան ակնհայտ է, որ դրա մասին պետք չի պատմել, չէ՞։ Տոյս նույն ձև ձեր Արցախ հետ բերը, հետ բերելը, Սյունիք թուրքի ոտ ներս չթողնելը, Տավիշի գյուղում տաշի տուշի չանելը, այլ իսկապես այնպես անելը, որ Արցախը չհասնի, որ Տավիշում տաշի տուշի չանեք, դա գործ է։ Ինքներդ ձեզ կոմպլիմենտ մի արեք, երկու բարժը պիտնինին իննունունու մի թավիշացրեք, այն ինչ որ բաբշե թավիշի տեղ չունի, ողբերգություն է կատարվել մեզ այդ 6 տարի շարունակ, տեղի ա ունեցել, առնվազն 300 տարի շարունակ նույն օրինաչափություններով մեր դեմ գործող ողբերգության շարունակություն ա տեղ ունեցել 6 տարիների ընթացքում։ Այդ համբյոնի շուրջ այդ որ դնում եք տրիբունալ, բեմ, չգիտեմ տրիբունա, դե ես ուզում տրիբունալի տակ գնա, դրա համար ենթագիտակցիա տամ, ուզում եմ անասունը եւ իր անասուն քնիկը եւ իրենց կպական թայֆ են, ոչ մեկ հետները ոչ հաշտվի, ոչ համերաշխանա, ոչ խաղաղություն գրողուսը ջանդամ, դա Դատաստան տրիբունալ է պետք։ Այդ ամեն տրիբունան որ գրկում եք, ինչ որ օթակաթիլային ճանապարհով, այդ ինչ որ զարազնի բանկա, ժողովուրդը նստարան չի, ժողովուրդը քեզ լսելու համար չի եկել, ժողովուրդը սա գիտի, հեքիաթները ձեզ պահեք, պրիպևները պետ չի, պատանցով կա պետ չի, ժողովրդին տակացնել պետ չի, էսի ինք առաքի կլուբ չի, ու այս անվստահություն հայտնելու, որը հուսամ կլինի նենց ոնց որ պետք է արվի, դա պետք է լինի 2 տարի առաջ։ Սո ձեզ կոմպլիմենտ մի արեք, մի ասեք հավատացեք, այնքան եք գցել, որ ձեզ չի կարելի հավատալ, որտեղ դու գործը չեք արել, որ գործը դա լինի փաստացի այնպիսի անհերքելի ապացույց, որ հավատի տեղ մնա, մարդը ինքը կորոշ, եթե դու կա հերթով հելնում եք բեմ, ասում եք հավատացեք, հավատացեք, զնաչի մարդկանց մոտ տեղ կա, ինչի՞ չեն հավատում, ու դա ձեր պրոբլեմն է, դա մարդկանց պրոբլեմը չի, գործ արա կհավատամ, գործ արա, զավզեք նամիշները փակեք, կոպի պեյստը փակեք, ստուդիաներից ոտերներից կտրեք, ձեր տեղը ինչ են ա, փողոցային պայքար առաջնորդելի, ինչի մասին ձեզից շատ առաջ խոսացել են ինպես շատ մարդիկ, որոնց մի մասը նստած է բանտում, որից ձեզից ոմանք կայֆաբատ են եղել, այսինքն քաղաքական կամքի պակասի հետևանքով վերջին այս կետին ա հասել, որտեղ եկեղեցին ասում ա սյո բոն ա բարա, այսինքն դուք են աստիճանի եք հասցրել, որ կարող եկեղեցու հեղինակությանը է սախ կպնի, ոչ Արսեն Թորոսյան մի հատ աթեիստ քած սատանիստ աղանդավորական աննասունի վաստակ, հելին եկեղեցու հասցրել ինչ որ բախոսա կամ ինչ որ եղջերավոր թքող ուխտ, յանը մի պատիկաների իր քնիկների հարցերը լուծե փագել, հա մի հատ եկեղեցում ուզում է հարկատվություն անի գրողուսեփ ջանդամ, աննասուն քեզ որ հարկելու սկսենք, ամեն քո կողմից մորթված հայ տղու համար, ամեն տնազուրկ եղած արցախցու համար, անացուն այդ քրպող մեծ կամով կետը թաղվի, որ կորման անացունը ցկնել բաբշե, ուզում եմ ասել անդիմություն կոչված, դու 6 տարի պուպուշ պուպուշ պարել ես անասունի դուդուկի տակ, դու իր օրակարգի տակ հարմարվել ես, պարգևա վճար ես ստացել, պադավատ ես ստացել, դու մտել ես պարլամենտ, յանը մանասունին, ահ, first, սկզբում խապել ես, գնացել ես ընտրության, հավաքված ժողովրդին խապել, գնացել ես հետը ընտրության,
Այն ու որ անվանում էր դավաճան, հետ գնացել ես ընտրության, իմանալով որ չես հաղթելու, որովհետև սա ամերիկյան դեսպանատունը ինչ ուներ չուներ, սա հանեթափել էր, որ իրեն պետք է հաղթացնի։ Ու հելավ ամերիկայի դեսպանուհին, ասեց դիտեցի 2018-ի ընտրությունը նենց կայք էր, նենց ժողովրդ հավարականներ, ես էլ եմ ժողովրդ հավարական, այսի ավելի ժողովրդ հավարական ալնելու, ոտև իրանց շատ ապետ գզանգեզուր է, որ ես մուղակի ամեն օր կարդամ են ինչ-որ տեղի ունենում մեր ձավոր արևելքում, ու տեսնեմ ոնց են գազայի պրոտոցիպը մեր վրա են ուզում անեն։ Ու ոչ մեկի տանձին չի ես աշխարում, ինչ կլնի պաղեստինցիների հետ կամ հայազգի հետ, օրական քանի հոգի մեռավ, տնազուրկ եղավ, սովից մահացավ, դրոնների տակ մասնատվեց, ընդ որ մարմնի մասերը չեն կարում հավաքեն։ Այդի խնդալու թեմա չի, այդի հրջվելու թեմա չի, այդի այս շարժումը ձեր ոտերի վրա չափի վերմակ սարկելու թեմա չի, այդ մարայլնի ուստավները մի քիչ խորացրեք, սխալվելու իրավունք չունեք։ Ու այս կրիտիկան հապտի լսեք, այս կրիտիկան հա լսելու եք, վերլուծաբաններ բաներ, հա վերլուծաբաններ բաներ ասում է, որ այսի Արցախը ազնելու, երբ որ դու իրազմատ աշխատում էիր։ Ու չի կարելի լիքը մարդկանց առած աշխատանքը քաշել ձեր վրա, վախենալ անունը տալ ու ասել, որ ոու, ես եմ եկել եմ, լավ ես արա եկել ես, մինչև վերջ գործը պտի տանես։ Քանի մարդիկ պրոստը այս աբսուրդից լռության մեջ ուղղակի առողջական խնդիրն է, ես նստածը առողջական խնդիր է մարդու մոտ առաջանում, մեկի մոտ կացված, մեկի մոտ քաղց կեղ, մեկի մոտ եսիմինչ, ես ասես պրոստը մաշվում եթում են, որովհետև դուք ամբողջնաշար եք։ 2020-ի նոյեմբերի 9-ից ի վեր ինչ եղել է, դուք ունեք պատասխանատվության չափ, մինչև այդ կարայք ասեք, որ չեք տենում, որ Արցախը հանձնվում է, դրանից հետո որ իրան էշի տեղ դրեց, շարունակել է հետ ներ աշխատել, թեկուզ ընդդիմություն խաղալով օժանդակել եք այդ պրոցեսին։ Այսինքն այստեղ խնդիրը ոչ թե մեկ անձին մյուս անձով փոխելու մեջակայանում, այլ սխալ կատարվող պրոցեսները գեոքաղաքական ահավոր զգայուն պայմաններում, երրորդ համաշխարհայինի պայմաններում, ճիշտ քաղաքական պրոցեսների վերածել այնպես, որ մենք պետություն ունենանք եւ իմ հայրենակիցները տուպը ձեր անասունությունների պատճառով չզոհվեն։ Էս է թեման, ուրիշ թեմա էլ չկա։ Մենք հայլեցինք, մենք մրսեցինք, անձրև էր գալի, ձուն էր գալի, ջուր էր գալի, հետո քանի տարի, քանի մարդիկ, ավելին ասեմ, կովիդով հիվանդացել են, ցույցերի մեջ կանգնել են, ընտանյոք հանդերձ, ուրիշ երկրից եկած, հավատացել են ձեզ, այն որ 2021-ին գնացիք ընտրությանը, մարդիկ հավատացի ձմեռով հելել եկել էին, սաղ ընտանիքով կովիդ են ընկել, չեն կարացել հետ գնան իրենց երկիրը, 4-5 ամիս լրվել են Հայաստան, իրանց ոչ ծախսն են փակե, ոչ բան, հենց այն մյուս երկիրը, որ պետք է հետ գնան, որտեղ իրանք ապրում աշխատում են, գործը կորցրել են։ Դա այստեղ դուք ժողովրդին պրիդիավա չունեք տալու, ժողովուրդը ձեզ պրիդիավա ունի տալու, ու դրա համար ժողովուրդ ջան, դուք պետք է այդ պրիդիավան ընայց տակ, որ պենպես սպիծեցեք, որ հիշեն հոր հարսանիք։ Ամեն օրը, ամեն վարկյանը, որ քեզ քայլացնում տուն են տանում, կամ քայլացնում իրանց ասածը չեն անում, դու պետք է աչոտ պահանջես, բոլորից կապ չունի, կոկոլ ասես, պոկոլ ասես, տոկոլ ասես, կամ ցոգոլ ասես, կապ չունի ով ասես։ Ու չի կարելի թայֆաբաս խաղան։ Ու այս ամեն ինչը սարկիչը լրջիկ մրջիկ, ինչ որ տես Facebook-ային, ինչ որ եսի միջ վիճակն էր։ Ինտեսեք ես ասես լրջությունն է, այն որ լրջություն, որը ծանրացնում է օդը, որտեղ չի կարա ոչ մի քպը, ոչ մի հող հանձնած անասուն, տուպը չի կարա էլ մի քուչ անգնի։ Իրա հեծանիվ քշելու նկար վերջին բանը պտի լի, որ ես ընդիմադիրների էջում եմ տենում։ Այսինքն դուք նենց բան պտի առածլնեք այդ օրը, որ նաֆիկ 15-ատ հեծանիվի վրա անասունը հելնի, ոչ մեկի ֆիգին պետք չի ինքը։ Քո առածը դնեն, քո առածից հայրենիքի հոտ գա, քո առածից գործի հոտ գա, մերդ բացատրելով։ Так что անդաշելի չեք անում, այս տոնայնությունը իջացրեք ու այդ սաստավը, որ պտի լնի, այդ սաստավի մեջ մի հատ կոկոլի հետանցքի մայլի ոչիլ եմ տեսել, հանելու եմ դաղեմ ջաններին, ուզում է ագնեում աշխատած լնի, ուզում է ածիում աշխատած լնի, որ գրողիս եմ ջանդամ, իմա Նիկոլի հետև ես պաչել, դու ինձ ձերս չես պրծնելու։
Էլի թող աշխատեն, էլի թող մեղքերի քավումա դա կոչվում։ Բայց ոչ թե եկել եմ հայրենիք փրկեմ դեմքի արտահայտությամբ, եկել եմ մեղան չեմ, ծնկաչոք։ Մեղը գալու եմ եկել։ Էսի տղա եմ եղել, որ անացունի մոտ աշխատել են։ Ոչ մեկը այս իրավիճակում ինչ որ բան անելուց ազգին ադալժենի չեք անում։ Ազգին ադալժենի անում, որ այդ կանից հետո գալիս է։ Ո՞տե կոնկրետ սպասելիք ունի, ոչ թե քեզնից որպես անձ, ինքը պրոցեսներ է ուզում։ Ինքը ուզում է իր հողը ոչ մի տեղ չգնա, իր բանակը ոչ մեկ չկազմականդի, իր պատմությունը, իր մշակույթը, իր ժառանգությունը ոչ մեկ չգողանա, իր եկեղեցու հասցեին ամեն քաձի բոշկա չհելնի միացս չվայրահաճի, ինքը ուզում է համազգային օրակարգ, ինքը ուզում է օրական բացի հայկական հերթ կարդա, մեջը հայկական նորություններ ինքը իմանա։ Իր ուզած է դա։ Իմ ուզած է դա։ Բայց ու պիտի բացատրեմ ամեն մեկը ոնց է ինքնագովեստի մեջ ինչ որ ասած թաթախվում էս անյան մյուսներն է անուն դնում, դից ու նախույ։ Ու ձեր մանկլաբիկներին իմ մեջեր մի ուղարկեք։ Կոկոլի ցելի պոակներ եկե հարցակվել են էջից վրա տարիներով։ Ես ցաղ այդ իրանց ականազերծման, իրանցից դաշտը ականազերծելու սաղ տեխնիկաները, տեխնոլոգիաները։ Սաղ ես գրում դնում եմ, սենց է պետք անել, նենց է պետք անել, սենց է պետք կրվել, նենց է պետք բացատրել, այս է պետք անել, այսինքն լիքը մարդիկ ականազերծել են դաշտը, որ դուք այտենց հիմա տնգլ-տնգլման եք գալիս։ Դա ի՞նչ որ դուք այդ նույն բաները անում եք։ Դուք գործ ունեք մարդկանց հետ, ովքեր կոփել են այն դաշտը, որտեղ դուք հիմա ման եք գալիս։ Ու ես ունեմ ակնկալիքներ այս պայքարից։ Ես չեմ սիրում, երբ որ ասում են սա չակնկալիքների ու հետո սկսում են ինչ-որ փիլիսոփայել այդ թեմայով, չկա տենց բան քաղաքականության մեջ։ Կոկոլետը ասաց, ես սկսում եմ առանց իզմերի շարժում, ասում եմ, մենք իզմեր չունենք, դուք էլ ակնկալիքներ չունեք, ես ունեմ, Արցախն եմ ուզում։ Բանակս եմ ուզում։ Ուզում եմ տեխնոկրատ նորմալ իշխանություն, որտեղ չկան այնպիսի անուններ, որից ազգը ցխտվում է, խաչակնկվում է ուղղակի։ Իրանց ազգուտակի հետ միասին։ Ուզում եմ անդիմադիր падգամավորը, անի ինչ որ պահանջում անդիմադիր падգամավորից մանդատ ունենալու պայմաններում։ Ազգը քցոցի չի ուզում։ Ոչ մի տեսակի, ոչ մի կարգի քցոցի չի ուզում։ Դամ այդ ոչ հավատացեք, երկեր, բանալիկներ, փուչիկներ, ծաղիկներ, դրոշակներ, պետք չի։ Այսքան ողբերգությունից հետո նույն բանը ծան ապրիլի 24-ին գնաց ծածկլնգոց մեջը զնգոց, բանալիկները վառեն, կեսան են անեն։ Ցեղասպանություն ա եղել Արցախում, ի՞նչ դրա եք խնդում։ Կամ ու այսպես չի կարելի, որով հետև այսպես ասում եք, մարդիկ չեն գալիս, մարդիկ գալիս են, մարդիկ կգան, երբ որ ունեն ակնկալիքներ։ Ոչ մի չի գալիս, որտեվ ինչ որ բան չի ակնկալում։ Ես ուզում եմ կոկոլին անվստահություն հայտնվի, նշանակվի ժամանակավոր կառավարություն, ընդունակ մարդկան, ընդունակ, ընդունակ պետական կառավարումից հասկացող, գեոքաղաքականություն հասկացող, եկա ճանապարհ անցած, ես իմ լեզում ես ու է սաղ, ես այդպես մարդիկ եմ ուզում։ Կուրքեր չեմ ուզում, չունեմ, thank you very much։ Ես այդպես ակնկալիք ունեմ, որից հետո ածը պետք է բռնի ոչ միայն կոկոլին ու սաղը տասեք այս սաղ կոկոլն արել, ով կոկոլի հետ միասին է սաղ արել, կնիկն է հետը, հատկապես կնիկն է հետը, պետք է այդքան նստեն բանտ ու սաղ պետք է պատմեն, ու հետո ես ասել այն ժամանակ, երբ որ սաղը կոկոլի հետույք է գլզում բոլոր հնարավոր իշխանական մամլո միջոցներից։ Ես լայվ եմ արել, որի վերնագիրը հրաժարական տուր։ Դուք իր համոտ աշխատում եք փող և ապրում եք իր հետույքում, տաք շտը դուք ես որին զադալժենի չեք անում։ Ես եմ ձեզ ադալժենի անում, հասկացա՞ք, ՀՀ քաղաքացին է ձեզ ադալժենի անում, հասկացա՞ք։ Մի հատ էլ, օյ, օյ, պետք է իրանց գովան, որ ճիշտ բանա, եկեք շոյենք, չվախենան, հանկարծ ուշ չլնեն, հետ չքաշվեն։ Ես ունեմ կոնկրետ ակնկալիքներ, քաղաքացիները ունեն կոնկրետ ակնկալիքներ։ Կոնկրետ։ Որ թայպա բազության սիմպտոմատիկա տեսա, մաման լացացնելու եմ։
Ու ոչ մեկի ոչ սպառնացեք, ոչ գրող ու սևցավ, ոչ մի բան։ Հավաքեք ձեզ։ Ով ընտակա, ով ձեզ հարմարա, օքեյ է, պրոբլեմ չկա, բայց եթե ինչ-որ բան ա ստանձնում, ինքը ըստ պրոտոկոլի ինչ-որ սահմանված է այդ գործի համար, այդ պետք է անի, ավել պակաս ձեր թոթոլ մոթոլ բաները, կոխեք ձեր համապատասխան տեղը ոնց որ ֆանարիկները 2 տարի առաջ։ Դուք եք իր հետ ընտրությունների գնացել, դուք եք լեգիտիմացրել իր արածները, դուք եք ֆանարիկ արել, դուք եք լեգիտիմացրել Թուրքիա առաջ գալը։ Ու դուք հենա փորձվեք այս հետատն էլ սարքեք իրան լեգիտիմացնելու պրոցես, դուք հենա փորձվեք այդ։ Ու հա վերլուծաբանը պետք է խոսի այդ մասին, այդ պահին, որ դա տեղի ա ունենում, այդ ա վերլուծաբանը։ Կոմֆորտի զոնայի մասնակից չի, սպասի գնամ հարմարվեմ ես թայֆի տակ, որտեղ կարող եմ մի բան կցնեն, իսկ ես ընդեմ միշտ եղել եմ, մի բան էլ ինձ գա, նո։ Կոկոն Զավաճյանն ա եղել իմ համար, երբ որ դուք իրա մոտ աշխատում եք, ինքը իմ համար գոյություն չունեցա երբեք, երբեք իրա որևէ առած ասածը իմ համար չի եղել օրակարգ։ Ու շատ մարդկանց համար, ովքեր հիմա բանտում են նստած, այսօր վերջապես շնորհակալություն ասենք Նարեկ Մալյանի անունը տվեցիք, Մամիկոն Ասլանյանի անունը տվեցիք, Արմեն Աշոտյանի անունը տվեցիք, դրեցիք, որ Ռուբեն Մելիքյանը այդ անունները ասի, իրա ճանաչող մարդը։ Մի ամիս քաշեց, ամեն ինչ ասած քանի ամիս է քաշելու, այսինքն ցույց է տալի այդ ճորկեքի, այդ անհամությունների, այդ ապուշությունների մոմենտը։ Կոկոլը Դավաճանա, թուրքի ստրուկա, կնիկը Դավաճանա, թուրքի ստրուկա, սաղ մասոն, մուսոն, թուրքերի, մուրքերի, թրիկների տակ է։ Այն մարդիկ էլ կան տենց կուսակցություններ խմբեր կան, որ այսօր փողոցում են ու իրեն առաջնագծում են։ Եթե սա եղել է թավիժդվա, այն որ ասած նախապես, ախպեր ջան, ասում եմ, նախապես մի հատ թավիշի հոտ տեսա, մի հատ թավիշի բուրմունք եկա, մի հատ թավիշի տեսք ունեցավ այդ սաղ, դուք չեք պատկերացնի ինչ ա գալու ձեր գլխին, որտեղ էնի ասում ա, որ Թուրքի վաստակա։ Այնի բացերի բաց ասում ա, ինքը թրիկացեր ա, ինքը սիրում ա թրիկ իրա անկողնում, իրա ճաշի մեջ, թրիկը սիրում ա ինքը կառավարությունում, ինքը սիրում ա թրիկում Աժեի ամբիոնի վրա, այսպես գալի թրիկ ա թափում, ուրեմն թրիկ ա թափում, ինքը սիրում ա իրա վրից թրիկի հոտ ա գալի, իրա երեխեք իրա կնկա վրից թրիկի հոտ ա գալի, ու կպնում են դառնում ա թրիկ, ձեր վրից ու ովքերդ իրա հետ հլա աշխատ, ձեր վրից հլվող թրիկի հոտ ա գալի։ Ոստին ասում որ իրան է դուր ա գալի, դուք ասում որ որոցի շատը տամ նիշա այդ վամ, այդ կոնկրետիկան ձեզնից պահանջվելու է, ու փորձվեն ընդեն պատահական մարդիկ ինչ-որ սահմանվեն իբրտը տեն ժամանակավոր կառավարություն եմ ելու, դուք փորձվեք, բայց աբետը պատոմ, հիմա անվստահություն հայտնելու պրոցեսը շատ դրական պրոցես է, ես ուսամ եղել եմ բոլոր քաղաքական երկխոսությունները, որը պետք է եղած լինեին առնվազն 3 տարի առաջ, բայց եկե հասել ենք ասացերյաների մազլթով, կամարապների մաբրուկ, եկանք հասանք ըստել, դավայցե, հիմա պետք է տեսնենք, ընդիմադիր պատգամավորները պետք է անպայման այս պրոցեսը սկսեն միասնաբար, փողոցային ուշքու պայքարի հետ զուգակցված, ինչպես որ ասվել է 2 տարի շարունակ, թե իմ կողմից, թե բանտում նստած մարդկանց կողմից, եւ թե շատ մանրամասն հանգամանալից, շիվարշի տերևարտերև, թուփարթուփ Էդգար Ղազարյանի կողմից։ Փողոցային պայքար դրսում աննկուն, այո 4 օր, այո մաքսիմում 4 օր, և ներսում անասունին անվստահություն հայտնելու պրոցես, որտեղ աբրակադաբրա հոկուս պոկուս չի ըլնում, այնպես որ ակազմվեց նորից դու ԿՊ-ի հետ է գնում ընտրությունների, ու ԿՊ-ն յանամ թե առանց իզմերի եզությունը, որը մասոնականությունից ծնված յետիմի թուլաթրիկների տակ թրիկական լոջեի տակ մեջ գտնվող յետիմների կուտոկա, դրուք էլի թրիկ հախտը գա կապին իմ երկրին։ Եթե նիսարան դուք թրիկ հաղթի հետ գնում եք ընտրությունների, իծիցը նախույ, ու պասլատ եմ անելու։ Եթե մենք ինչ-որ բան ունենք սովորելու 600 տարի շարունակ մեր առած սխալներից, դա էնը, որ թրիկը վատ բան է։
Ես դուք սա չեք հասկանում, անդադ ուզելու եք թրիկին կպնեք, թրիկից հոտ քաշեք, թրիկից դուխի սարքեք, այտենց փչեք վրեքներդ մանգակ, ձեր փողից, որով դուք հաց եք առնում գնում սեղան, թրիկի հոտ գա եւ այլն, այդ պրոբլեմա, այդ Հայաստան չի, այդ հայեցի մտածելակերպ չի, այդ հայոց ազգային անվտանգության համակարգ չի։ Սո ես ունեմ ակնկալիք, իրանք սաղ պետի բռնվեն, իրանք սաղ պետի սատկացվեն քչոր տվեի մատերի, քաղ բանտարկյալները բոլորը պետք է ազատվեն ու պետք է կոնկրետ պրոցեսներ սկսեն թշնամական երկրների հետ, առանց վախի, առանց ոչ մի բանի։ Ու պետք է շնորհակալություն հայտնվի մարդկանց, ովքեր այդ ճանապարհը սարքել են, որ դուք խոսակ կոնցեպտներով, որոնք իրանք մշակել են, դրել են հասարակության մեջ եւ դա դարձել է թեմավոր խոսք եւ ընդհանուր գիտելիք։ Շնորհակալություն հայտնել է այդպես տաղանդը, ունենալ է պետք դրանից։ Ու ոչ մեկի հենց այնպես չի տրվում, ոչ էլ հարգանքն է հենց այնպես տրվում։ Սա շատ լավ է, որ պետք է լինի ազգային ժողովում ճիշտ այդ գործընթացը, դա պետք է լինի շատ ճիշտ պարամետրերով, ոչ ոք չպետք է կարողանա խուսափել իր պատասխանատվությունը կատարելուց։ Բոլոր падգամավորների մասին է խոսքը։ Ոչ ուժի սպառման երևույթա լինելու ոչ բան։ Ժողովրդավարության պայմաններով, այսինքն սա ամենակաղաքակիրթ եւ ամենասահմանադրաբար գործընթացն է, որի պայմաններում պետք է երևա, ով ում ձեր ոնց ասեղ մեր քանի տարի ու ինչի է որ ես վիճակում, ինչ են գյուղացիները զգրզրկում իրաց տներից, ինչ են իրաց գյուղի մեջ տեղում անցնում չոր թուրքի սահման։ Ու այդ սահմանի վրա դրվում ոչ թե խաղասեր, թրիկի տուն, այլ թրիկական բանակ, որոնց շարքերում վարձկաններ։ Արնախում հայ արյան ծառավ Հայաստանը գravelու համար միայն այնտեղ գտնվող թրիկների զինվորներ։ Ինչա՞ թե դուք պարլամենտում Վլադիմիր ջան ասելու ունեիք, Վլադիմիրի կենացն էիք ուզում խմեիք, աթորջ եք ուզում կորցնեք, կամ որ հելնում ասում եք, մենք մեր կյանքը դրել ենք զոհացեղանին, մենք պատրաստ ենք զրկվելու, պատրաստ եք զրկվեք աթորից։ Ես 6 տարիա շուն կատ ու երեխա նկարչություն մի կողմ եմ դրել, ոչ մեկի երեսով չեմ տալիս։ Չո զա մաներա вообще, չո զա մաներա речи։ Ադալժենիե կանու, բա հայրենիքի համար կյանքը չդնեսի, չես էլ է քուչա вообще։ Ինչ համար ես դուս եկե։ Թե ինքդ քեզնից այդպես բան է, you surprised and says wow, оказывается, there was sense, հա։ Հա։ Այդպես են հերոսները բռնում հայրենիքի парքի ճամփան։ Մտենց ինքնագովեստով չի ստացվում։ Այդ պետքա ճիշտ արված գործով արվի ու մեկը չհելնի ընդեղ ասի, հավատացեք ժողովուրդ, եկեք մեզ հետևից, կամ ընկերներ ունեմ Facebook-ում, ինչ որտես բաներ եք դնում, նկարները, սելֆիները, ցույցերի, մույցերի ես կոմեն, մենք այստեղ ենք, իսկ դուք ընենց գործ արեք, որ 80%-ից ավել թուրքի ոտը Հայաստանում տեսնել չցանկացող քաղաքացին գա քո կողքը կանգնածել, ու թքած ունենա, թե դու ինչով ես զբաղվում քո կյանքով։ Մեզ չի հետաքրքրում ձեր անձնականը։ Դուք կարում եք դա հասկանաք։ Այս 21-րդ դարն է։ Հայաստան աշխարհի երկիր է, ունի սահմանադրություն, ունի պարլամենտ։ Դուք լիքը ճամփորդած մարդիկ եք, այդ չմեջիկա, որ դուք վдруг հայտնվում եք Հայաստանում, բան ու դուք թայֆաբաս մի հատ կուտոկ եք դառնում, որին պարտքա ժողովուրդը, որը ձեր լյուբոյ ռեբուսում ոնց փռում գցում, բշտում բրթում այսյանը, оказывается, իրանք են ժեղ։ Ժեղը դուք եք, որ թայֆաբաս սպասելիքներ ունեք, որ դուք թույլ եք տալիս, որ կոկոլախտի ամենամեծ փառաբանած կերպարները հանկարծ հայտնվեն բեմում մազերից քաշելով չեթիչացնում ընդեից։ Ոնց որ վախտին կոկոլ մոկոլ եթի մենց չեքիչացրել։ Դրա համար ես շատ ողջունում եմ ճիշտ հայտարարությունը, բայց ես այդպես պետքա նայեմ։ Ես նայելու եմ, ոնց է այդ process-ը տեղի ունենում ու իտոգում ովքեր են գալիս։ Անծանոթ դեմքեր, կիսակ պրատ ինչ որ գործեր արած դեմքեր, կոկոլի հետույքում բնակված, փող ստացած հայրենի հանձնության համար փող ստացած անասուններ չպետքա ըլնեն իշխանությունում։ Կապիշ, հասկանալի է սա։ Ինչո՞ պրետենզիաներ կա սառումով։ Ձեր ժեղին չբերեք, իմ որևէ ալիք, որևէ էջ չգցեք։
Ճիշտ կառավարեք երկիրը, ճիշտ կառավարեք այս գործընթացը։ Դավաճանը իմ համար չի եղել երբեք, ինքը իմ համար օրակարգ չի սահմանել երբեք, ես եմ օրակարգ դրել, ինքը պետք է հրաժարական տա, դրել եմ առնվազն 2020 թվականի ամառը հուլիսից, հունիսի 9-ին ասել եմ, ուշում ապրիլից էլ սկսած հրաժարական տուր, թե չէ Արցախը գնում եմ։ Այսինչ հրաժարական տուր։ So, այս օրվանից սկսած ես պետք է տեսնեմ մամուլում միմիայն ոչ թե անդիմության թելադրած օրակարգ, համազգային շահից բխող օրակարգ, այսինքն առաջին պլանում պետք է լինի համազգային օրակարգը, ոչ թե ակնկալիքների շահ։ Ես ունեմ ակնկալիք, ես չեմ ուզում առանձիզմեր, ես ուզում եմ կոնկրետ ակնկալիքներ, կոնկրետ անձեր, ովքեր կարող են իրականացնել այդ ակնկալիքները, ունեն ցանկությունը, ձիրքերը, պատասխանատվության ճիշտ չափաբաժնով զգացողությունը, լրջությունը եւ չափի մեջ են օբշի։ Որտեւ ընդ դեղտելում եմ, էլի, հետաքրքիր կերպարներ կան։ Նիլզիա տակիխ։ Միած սորսի ծուր տեսել եմ, ուզում եմ ասեմ, կամ դրա նման ինչ-որ գոյակցություն, պասլատ անելու ազգը։ Ու ազգ ջան, եթե պասլատ չանես, իմացեք Նիկոլ Դվայությունը առնելու։ Ոնց որ Ուկրաինան են առել։ Չի կարելի նույն սխալը նորից գործել։ Ու ռիլաքսի մեջ ոչ մեկ չի գնի։ Ու կամ որ մենք փողոցում ենք, իսկ գդոգն է նա, իսկ դա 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 դա, օ, հելո, հե, ապե, հելո։ Մենք որ փողոցում ենք, դու իր մոտ օֆիսում նստած աշխատում ես, պրոբլեմ չունես, էլ մի ոպե։ Կարո՞ղ է հաշիվը մենք փագենք։ Եկենս թքած եմ լզելու, ծիխը սպակոյնը լզի, արա այն ինչ որ ճիշտ է, ու դավայցի։ Իշխանավորը փառաբանելու համար չի, կուրք սարքելու համար չի, այլ գործը ճիշտ անելն է, գործը ձևավորվում է ազգային գիտակցականի սպասումներից, որը բացահայտվում է վիճակագրության շնորհիվ։ Այդ է ժողովրդավարությունը, որը սահմանված է մեր սահմանադրությամբ։ Դու չես գալիս հեծանիվ բացահայտես, կարող ես քո համար դի շատ մեծ անակնկալա, բայց դա կոնկրետ գործ է դա։ Ցաներ ու դժվար։ Պետական ծառայությունը դա նվեր չի, էլի, դա եսի միշտ չի։ Նա այդ աթորից 5 պակաս դեմքերի արտահայտությունները շատ է հաճանալը։ Որս պարամետրեր են, որ ժողովուրդը պետք է այդ պարամետրերով կիրառեր 2018-ին տերար բեմի վրա, ով ոնց է խոսում, իրան ոնց է պահում։ Եթե հիմա կույտը չպետք է կարողանա, անգամ եթե սաղ ամերիկյան դեսպանատուն պլյուս բրիտանիայի դեսպանատուն դուր կուրատորներ, գրողուսեք ջանդամներ, սաղով թափեն, գումարած թե Մոսկվայից որոշ թևի պաշտպան ինչ-որ մամլոմիջոցներ, որ իրանք իրանց եսի միջի տեղ են դրել, բայց ոչ մի բանը չկան Մոսկվայում, փառք Աստծո։ Ինչքան էլ ուզենան իրանց բերեն առաջին պլան, դա չստացվի, то есть ձեր արած գործը այնքան գրոմկի պետքա լինի, ոչ միայն Երևանով մեկ, ոչ միայն Հայաստանով մեկ, իսկապես աշխարհով մեկ։ Իսկապես ալամ աշխարհի լրագրողները թափեք Երևան։ Իսկապես ոչ թե զանգեք մեկի բլոկնոտը բացեք ու գինես ծանոթ ու ինչ Էսյանեյան, այլ տնամ օ մայ գոդ, այս ինչ հատ էր ունենում, պետք է կնդե։ Ու վերին աստիճանի համեստություն դրսևորել եւ շատ մեծ լրջություն, էլի լրջության շատ մեծ դոզա։ Խնդալու զվարճան, ոչ մի տենց առիթ չկա։ Ու PR show-ը մի սարքեք։ Ես արդեն որ գունավոր ծուխ եմ տենում, զզվելից գալիս է։ Էկրաններ, ինչ ռոլիկներ, ինչ որ ցած կրկոտ ձենով ռոլիկը կարդացող ինչ որ մարտիկ, ինչ որ ձեներ, միդիալից է տակով, արա։ Կոնկրետ ակնկալիքներ կան։ Կգնաք, այդ կանեք, հա, ասենց է պետք է խոսալ ձեր հետ, նեղացողը նեղացեք, դուք 6 տարի լավ նեղացողի մագիստրոսել եք, ուրեմն ավարտել, ասենց որ շարունակեք, կարող է PhD էլ ստանաք եւ այլն, նեղացեք չորտով մատերի, բայց գործը պետք է ճիշտ արվի։ Եղավ։ Ու մենք կտեսնենք, ով ինչից է սարկած։ Ու ոչ մի կոկոլիզ, ոչ մի մոկոլիզ, ոչ մի բան չպետք է գա։ Ինչա, Լուսա հոգից Անի Սամսոնյանը Բաքեսին ջերի մռնուցը քանա աղել ընկել ամեդան այդ։ Օկեյ, այս մի մոմենտն էլ կա։ Ասենք ով է Անի Սամսոնյանը, Արև ջան մռնեմ սրտի։ Սա էլ է անդիմության պահվածք, որտեղ ինչ որ զբլաբլախ անասունի,
Որը անդիմության շարքի հետ մնգերներ ունի, իրար այդ հացմաց են ուտում տուն ունեն այդ ում բան, կարող երեխա էլ են կնքի, չգիտեմ ում երեխում, բայց մի բան գտած ու կնքած կլնեն։ Իրանք չպետք է առաջին պլանը լինեն։ Ում շունն է Անի Սամսոնյանը։ Հողը հանձնած քած, ում շունն է։ Ինչ է երկու օր շարունակ սաղ անդիմությունը նստել է։ Անի Սամսոնյան, եթե դու գրում ես այդ кто это вообще? Это кто? Тави Шарацкадзе, иди нахуй, все, паслят. Ведь старый эса, ишкам бункер шлюхака, сахин ханум, даштен кцун. Вот и бирак, инкам банчен аре, вор иранс даштен драновен лицвум, и драмаси на хоска. Эн ишки инча асканум кисинджерц, вор мята сыкума камчи сыкум. Тупая курица, и иш ми петка драмаси хосви. Անուլիկ լայվերս նայի, երկու բառ հասկացի։ Այդ ումտած որ պարկել ես, գնալով տուպոյանում ես։ Փորձի ասաք պարկելու ինչ որ մի բան անես։ Ուշիմ դրանց անունները մի բերեք ու լուրջ բաներով զբաղեք։ Այս է Իսրայելի հայկական համայնքի դիրքորոշումը, իրենք այդպես էլ մնացին հոգով սրտով Նիկոլ, հայր Տիրան Հակոբյան, հայաստանյան Սուրբ Եկեղեցին եւ քաղաքականությունը, թիվ Ա Եկեղեցական եւ միայն եկեղեցական գործունեության պետք է նվիրվի հայ եկեղեցականը, այս պետք է ըլլա կանոնը ամեն հայ եկեղեցականի ինչ աստիճանի վրա էլ գտնվի անսիոն 1960-ին։ Իդի նախույ, օքեյ։ Այսօր որ այս հայր Տիրան Հակոբյան գրողուսով ջանդա։ Ով որ թողեց որ Հայաստանը բարի գնա, որ առաջին անգամ չի, ու առաջին անգամ չի որ քաղաքական այրերն են բարի տվել։ Պետրոս Գետա դարձր գնա գալիս եմ հայկական եկեղեցում, չէ՞։ Բյուզանդիայի մաման ով էր լացացնում, Բյուզանդիայի Հայաստանի մաման։ Так что իրանք margin չեն։ Մենք պետք է իրականացնենք այն ինչ որ մենք որպես քաղաքացիներ Հայաստանի Հանրապետության գտնում ենք, որ պետք է իրականացվի, որպեսզի մենք ունենանք պետություն։ Եթե մենք չունենանք պետություն, Երուսաղեմում նստած այդ Տեր հայրը չի կարողանալու որևէ ստատուս գրել, որովհետև թուրքը կգա, Իրանը կոչնչացնի, ոնց որ ժամանակին ոչնչացրել է 1001 եկեղեցիների մայրաքաղաք Անի բոլոր հոգևորականներին։ Так что մենք նաև կռվում ենք, եթե ինքը տենց լիբերաստ է, մի քիչ լիբերաստ բան ասել, նրա համար, որպեսզի նա խոսքի ազատության իրավունք ունենա եւ իրացնի այն որպես հայ քահանա։ Այլ ոչ թե հավատափող կամ ինչ որ չգիտեմ ինչա փող կամ խաչագող օրինակ էլի այդ կատեգորիայում։ Так что այդ նեգատիվները բաները այդ եմ ասում։ Դա չպետքա լինի օրակարգ թելադրողը։ Օրակարգ թելադրող պետքա լինի Հայաստանի շահը։ Վերջ։ Եվ Հայաստանի շահը նման մեր ձոր արևելքի նման գեոքաղաքական իրավիճակում այնքան ակնհայտ է, որպեսզի ինչ որ մեկը գա, մեզ հեքիաթներ պատմի, մեզ լեկցիաներ կարդա, մեզ եսի ինչեր ասի, բաբշե պետք չի։ Տրիկը շատ բան է, այո, եթե մի պոակներ։ Okay. Հա, պատասխանել ես Օլգա ջան, Խրիմյան հայրիկով չեմ էլ կասկածում։ Նայեք, թե Սփյուռքը եւ թե Հայաստանը ներթափանցել են ներսից, որպեսի շարքեր պարակտեն տարիներ շարունակ, մինչեւ 2018 թվականի թավշա կուլմինացիան։ Դա գծած ծրագիր է եղել։ Դա ոչ միայն նոր է տեղի ունենում, ես տեսա այդպես մարդիկ կան, որ գիտեք, թուրքերը, ադրբեջանցիները հետևում են, ինչ է կատարվում այստեղ։ Նննննննա, օքեյ, դա ես այդպես բացատրել եմ, բայց կոնկրետ կա առնվազն 2003 թվականի փաստաթուղթ Էրդողանի դարակում գտնված, որը հայտնի այդ Պուչի դատական գործերի շրջանակներում արտահոսքեր արվել թուրքական օպոզիցիայի կողմից, ռազմական զինվորական դատախազությունից էր ձեռք բերվել այդ փաստաթուղթը, որտեղ երկու ֆայլ էր եղել՝ Հայաստանը գրավելու ֆայլը եւ Հունաստանը գրավելու ֆայլը։ Երբ որ ասում է ֆայլ, առհասարակ թուրքերը հետամուտ են Հայաստանը վերացնելուն առնվազն 300 տարի։ Եթե չասեմ Կոստանդինոպոլսո անկումից ի վեր, դա կոնկրետ գաղափարաբանական դավանաբանական իր պատմական շատ այսպես տվար ու կոմպլեքս հետագիծ ունեցող ճյուղ է, որին ցավոք մանրամասնորեն չենք հասցնում նման պայմաններում անդրադառնալ։ Ես մի քանի անդրադարձանող լայվեր արել եմ, բայց որքան ժամանակը կընթանա, այնքան մենք ականատես կլինենք բիբլիական այսպիսի իրադարձությունների, եւ չի կարելի դրանք անտեսել։
դրա համար են ստեղծվել արհեստական այդ պետությունները ծայրահեղական գաղափարախոսությամբ, եւ իրենք էլ այդ երկրների հասարակությունները իսկ գերի են պահվում այդ գաղափարախոսություններին ծառայելու համար, իրենք էլ ունեն այն ժողովրդավարությունը եւ ապրելակերպի այն աշխարհիկությունը, որոնց իրենք հավակնում են իրենց տարբեր հայտարարություններում, կամ ինչպիսի որ իմիջ եւ PR իրականացվում է այդ երկրների համար, խոսքը գնում է Թուրքիայի Իսրայելի մասին, մի կողմից պանթուրանիզմ, մյուս կողմից սիոնիզմ, որոնք նույն մանրադրամի, նույն դրամի երկու կողմերն են, որովհետեւ արևելյան քրիստոնյա ժողովուրդները, իսլամական այն ժողովուրդները, որոնք այդ հավատքի հետևորդներն են, որոնք այդ խոստացված արդարության եւ այլ դարաշրջանի գալեստյան պատմական առաքելություն պետք է իրականացնեն, իրենք պետք է ոչնչացվեն։ Ըստ այդմ ամեն կարգի թուրքական իշխանություն, ինչպիսին էլ նա եղած լինի, միշտ հետամուտ է լինելու այդ գաղափարական իր գեոքաղաքական կենսական շահերից ելնելով, իր համար ամենակարևոր այդ լուսանցքին հասնելուն։ Ինչպիսին էլ ինքը լինի, ինքը ուզենալու է, որ մենք չլինենք։ Այսինքն, ի սկզբանե դու չես կարա գնալ խաղաղության մեկի հետ, որի առաքելությունը քեզ ոչնչացնելն է, որի պետությունը որպես այդպեսին կարա գոյություն ունենա, միմիայն եթե քեզ ոչնչացնի։ Այսինքն, դա է իր մաքսիմը, քո հետ խաղաղություն անելը չի այս կամ այն պայմաններով։ Այլ ցանկացած խաղաղություն քարոզելու հետևանքով, առանց որևէ երաշխիքների, առանց որևէ, այսպես, ստոիցիզմի տարեր պարունակող, այսինքն ճիշտ կայուն, ստաբիլ, դեպի այդ խաղաղությունը տանող իր իսկ հասարակության ներսում քայլեր անելու, այլ ընդհակառակը դեպի պատերազմի տանող նախաձեռնություններով է հանդես գալիս հայազգի դեպքում, նույն իրանցիների դեպքում, նույն հույների դեպքում, իրաքցիների, սիրիացիների եւ այլն եւ այլն, դու չես կարող միակողմանի խաղաղություն սահմանել։ Այսինքն, եթե մեկը ակնհայտորեն գալու է քեզ սպանի, երեխաներից սպանի եւ այլն, դու չես կարող ասել, չէ, ես խաղաղություն եմ ուզում, ինքն է դրուք խաղաղանա։ Իր առաքելությունը քեզ ոչնչացնելն, որտեղ ինքը քո տան մեջ պետք է ապրի, որպեսզի այդ առաքելությունը իր պետության լինելը արդարացնող միսիա իրականացնի։ Իրենք կթոնիկ չեն, իրենք այդ տեղում ստեղծված պետություն չեն, իրենց իսկ ջանքերով ստեղծված հասարակություն չեն։ Դրա համար տեղի ունենում այն ամենը, ինչ որ տեղի ունենում։ Եվ դա գեոքաղաքական առումով գերզգային ժամանակաշրջան է, բավականին թե քաղաքագիտական հանրության կողմից, թե դավանաբանական հանրության կողմից բազմիցս խոսված, որ պետք է լինի նման իրադարձությունների շղթա, իրենք պատրաստվել են եւ այլ եւ այլն։ Եվ կա այդ փաստաթղթի մեջ ենթադրում է Հայաստանի վերացում, Հայաստանի գրավում, որը հիմնասյուներն են, որ հզորացնում են Հայաստանի պետությունը։ Եկեղեցի, Սփյուռք, տարածաշրջանի ամենահզոր բանակ, թե Արցախում, թե Հայաստանում։ Ուրեմն պետք է պարակտում մցվի այս երեք ինստիտուտների միջև, ինչպես եւ պարակտում պետք է մցվի Արցախի, Հայաստանի, Սփյուռքի միջև։ Այդ փաստաթղթում ամեն ինչ գրված, շարված, դրված, այսպես շարադրված է բոլորիս դեմ, բոլոր հայերիս դեմ։ Ես անցյալ օրը մի շատ հետաքրքիր զեկույց կարդացի Գերմանիայում գոյություն ունի սահմանադրության պահպանման ուղված ազգային անվտանգության խնդիրների վերծանման նման պետական ինստիտուտ կա, որը պարտավոր է տարեկան հաշվետվություն ներկայացնել գործադիր իշխանությանը, ինչպես նաև դա քննարկվում է պարլամենտի անդամներին օգարկում եւ այլն, որոնք են Գերմանիայի արչեվ ծառացած ազգային անվտանգության խնդիրները։ Այդ թվում նաև ինչպիսի գործողություններ են իրականացնում երրորդ երկրներ Գերմանիայի, ֆեդերալ Գերմանիայի տարածքում, որոնք կարող է այնպիսի որակավորումներով վնաս հասցնեն ազգային անվտանգությանը Գերմանիայում, այն որակավորումներով միջամտեն Գերմանիայի ներքին գործերին, որ դա առաջացնի գերմանական սահմանադրական կարգի դեմ ինչ-ինչ սպառնալիքներ։ Եվ այնտեղ մի 360 էջանոց զեկույց է, շատ մեծ հատված վերաբերում է Թուրքիային, Էրդողանյան Թուրքիային։ Ես օրինակը բերում եմ, որ դուք հասկանաք, ինչպիսի վտանգի առջև են հայերը։ Գերմանիան, որը ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ինչպես որ Թուրքիան, Գերմանիա, ԱՄՆ, Թուրքիան ունեն որոշակի հարաբերությունների, փոխհարաբերությունների եռանկյուն։ Գերմանիայում կա շատ մեծ թուրքական համայնք, որտեղ կարելի ասել ստվար մեծամասնությունը այդքան էլ համաձայն չէ Էրդողանյան իշխանությունների հետ,
Եվ այնտեղ առնվազն 3 սերունդ սփյուռք է մեծացել, որտեղ քաղաքական տարաձայնությունները, գերմանական հասարակության մեջ սերտաճման իրենց մակարդակները բազմազան են, ամենատարբեր որակի են։ Այսինքն այդ հանրությունը, Գերմանիայում բնակվող թուրքական սփյուռքը ունի այն պլուրալիզմի տարրերը, որոնք հատուկ են Գերմանիայի մնացած քաղաքացիներին։ Նրանց շարքերում կան Գերմանիայի քաղաքացիներ, որոնք Թուրքիայի քաղաքացիներ չեն, բայց կան նաև Թուրքիայի քաղաքացիներ, եւ բնականաբար կան թուրքերեն խոսող եւ Թուրքիայում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներ։ Այդ շարքերում այդ զեկույցում գրվում է Թուրքիայի պետությունը ուղղակի հսկայական միջոցներ է տրամադրել եւ ուղղակիորեն Իբրահիմ Քալինի, այսինքն Էրդողանի խորհրդականի մակարդակով օպերացիաներ է իրականացրել թուրքական հյուպատոսարանի միջոցով, որպեսի ուղղակի չգիտեմ ինչ մասշտաբի աշխատանք իրականացնեն տարիների ընթացքում, որպեսի բացահայտեն բոլոր այն օղակները Գերմանիայում բնակվող թուրքական սփյուռքի, ովքեր ամենատարբեր ձևաչափերով դեմ են Էրդողանյան իշխանությանը։ Գաղափարական, տնտեսական, չգիտեմ, քաղաքական հայացքների առումով, ձախակողմյաններ, քրդեր, ձախակողմյաններ, կան կոմունիստներ, սոցիալիստներ, որոնք փախած են, կան քրդական կազմակերպություններ, կան եզդիական համայնքներ, բնականաբար այդ նման ներթափանցումը Թուրքիան շարունակել է իրականացնել, արդարացնելով իր գործողությունները գյուլենիզմի գոյություն ունենալու պատճառաբանությամբ, այդ բոլորին, այսպես որի փրև թե գյուլենիզմը այնպիսի մեծ վտանգ է իրեն իր դեմ ծառացնում, որ ինքը ստիպված ավելի շատ միջոցներ պետք է կիրառի, որպեսզի իմանա այնտեղ ինչա կատարվում եւ այլ եւ այլ, բայց զեկույցը գալիս է այն եզրահանգման, որ Թուրքիայի պետությունը չարաշահել է թույլատրելիության սահմանները եւ պայմանները իրենց երկրի ներսում Թուրքիայի քաղաքացիներ թիրախավորելով, ինչպես նաեւ Գերմանիայի քաղաքացիներ թուրքական ցակման թիրախավորելով, որովհետեւ բանը հասել է նրան, որ իրենք ուղակի վերբովկա են արել ինֆորմատորների, որոնք մսկիտներում լինի, ՀԿ-ներում լինի, համայնքային թերթեր, կառույցներ, դպրոցներ, այլ պրոստը տենց հարևաններ եւ այլ եւ այլն, ուղակի այդ համայնքներում ներդրել է Դանոսի ինստիտուտը։ Եվ Դանոսները գնացել են Բերլինում Թուրքիայի հյուպատոսարանի միջոցով։ Ու զեկույցը հատկապես նշում է, որ խոսքը ոչ թե ընդհանուր բնորոշումների մասին է, ասենք թուրքական սփյուռքի այսքան շերտը, այսքան տոկոսը, օրինակ դեմ է Էրդողանի իշխանությանը SSS պայմաններով, ինքը տենց քաղաքագիտական պարամետրերով արված չի։ Դոսիեներ են կազմվել հատ-հատ քաղաքացիների վրա։ Դուք գիտեք իրաց թիվը ինչքան է։ Դուք հասկանում եք դա ինչ մասշտաբի, ինչ ծավալի աշխատանք է, որ դու հատ-հատ անունները գրես, հասցենք գրես, եկամտի աղբյուրը, ընդունակություններ, կարողություններ, ընտանիքի անդամների անունները, ով որտեղ ապրում, ով ինչով է զբաղվում, որոնք են նրան թիրախավորելու հնարավորություն տվող իր կյանքի պայմանները, ինչպիսի ձևով դու կարող ես խաթարել, որպես սեպ, այդպես մտնել այդ պայմանների մեջ, այդ մարդու կյանքը լրիվ հարամանել, կամ կազմակերպության կյանքը հարամանել, կամ ինչ որ մսկիթուն քարոզող ինչ որ մոլագա, որը դեմա, ասենք Էրդողանի իշխանությանը, ինչ անես, որ ինքը այլևս այնտեղ չաշխատի, կամ իրան գործից հեռացնեն, անգամ գերմանական ինչ որ մի կառույցից, ու հիվանդանոց օրինակ կամ դպրոցում աշխատում, դա ինքանում է իր քաղաքացու հանդեպ, Թուրքիան այդ անում է իր քաղաքացու հանդեպ, խախտելով ֆեդերալ Գերմանիայի ծամնադրական կարգը։ Այսինքն ուժեղ երկիր, տանգեր, եսի մինչեր արդյունաբերություն գնա գալիս եմ, ցիվիլիզացիա, բլա բլա բլա, ամեն ինչ տալիս է այդ քաղաքացիներին, այսինքն Թուրքիան այդքանը կարում է անի։ Հիմա դուք պատկերացրեք Հայաստան այս ձևի, կոկոլական Հայաստան, բունկեր շլյուխենի պես, քանի ծախված քաձեր եւ քաձիկներ կան այնտեղ, հատ-հատ ամբողջ հայ ժողովուրդը, հայաստանի քաղաքացիներ, այդ երկրների քաղաքացիներ, կասկած մի ունեցեք, սաղից վրա դոսիեները կան եւ դոսիեները դրած իրանց սեղաններին, так что սա բեմից պատմելու պլպլացող դեմքով թեմա չի, սա ողբերգությունը, որի դեմ պետք է առնեն մասնագետ մարդիկ, ոչ թե ձվից նոր դուս եկած ինքնահաստատման խնդիրներ ունեցող լակոտներ։ Ում որոշ
դեպքերում կրիշեվատ են անում մարդիկ, ովքեր թուրքերի հետ բիզնես են անում։ Նիկոլից ոչ պակաս, պրոստը տարբերություն են, որ Նիկոլը ակնհայտ է անում։ Ու մասին, որ խոսում եմ, դուք ձեզ գիտեք։ Ձեզնից կամ ձեր մարդկանցից որևէ մեկին ընդեղ տեսա, այս նույն ձև, ոնց կոկոլ եմ սատկացրել, ձեզ եմ սատկացնելու։ Որևէ թրքամետություն, որտեղ բոլորս վտանգի տակ ենք։ Հերթով, այսինքն դոսիեները կազմվելա, որպեսի անջատվի Արցախը Հայաստանից, Հայաստանը Սփյուռքից, Սփյուռքը Արցախից։ Հետո կուսակցությունների շարքեր, հետո աղանդներ, ներթափանցումներ։ Նաև Սփյուռքում եկեղեցական գործերի մեջ խառնվել։ Թուրքիայի երազանքնա չլինի Երուսաղեմի պատրիարքարան։ Չլինի հայ եկեղեցի, որտեղ հայոց եկեղեցին ունի հողի պահանջատիրական իրավունք։ Դե համար մեզ պարակտել են, այսինքն դրա համար մենք կարող ենք տեսնել նաև Սփյուռքում օղակներ, նույն այդ ավանդական կուսակցության շարքերում կամ նոր գնացած հայաստանցիների շարքերում, որոնց գումարներ է տրվել, որ իրանք ինչ-որ տարօրինակ ծագման ակումբներ օրինակ կազմակերպեն, սկսեն դանոս գրել եկեղեցու վրա, դեսպանատների վրա, ուղարկեն Թուրքիա։ Մենք հիմա գտնվում ենք պատերազմում, չի դադարել այդ պատերազմը։ Եթե մենք պատերազմը այս փուլում, երբ որ ամեն մեկից վրա դանոսա գրվում, մեզ պարակտելու, իրար դեմ հանելու ու հողը մեր ոտքի տակից տանելու, քանի մենք իրար գլուխ ենք ջարդում, մենք իրավունք չունենք որևէ կերպով նստել ուրախանալ կամ ինքներս մեզ կոմպլիմենտ արել, հանե հավաք արեցինք, ֆանարիկները միացրեցինք, լավ բան խոստացանք, կելանք։ Ուրեմն պետք է սա ճիշտ արվի։ Այսինքն ընդունակը այդ թշնամին, ինչպես որ Ուկրաինայի դեպքն է ապացուցում, 2004 թվականից ի վեր Վրաստանի դեպքը, ընդուք մինչև միայն վերջերս, որ իսկապես օբյեկտիվորեն նման աղետալի թավշյա հեղափոխությունների պրոցեսում, երբ որ դրածո ինչ-որ մի քաղաքական գործիչ ամբողջապես վատնվում է, որևէ կերպ իր որևէ կարգի գործողության չափանիշ հասարակության կողմից որևէ աջակցության չի արժանանում, նա սկսում է գեներացնել անտիռեյտինգ, իրանք սկսում են հենց իրենք առաջինը փնտրել դրան փոխարինող։ Կամ նրանցով, ումով կցանկանար ազգը դրան փոխարինել, դրանց շարքեր ներթափանցելով եւ իրականացնելով որոշակի գործողություններ, սա չափազանցություն չի եւ առաջին անգամը չի։ Մի համար պետք է այս ամեն ինչին քայլ առ քայլ շատ լուր եւ լուրջ կերպով վերաբերել եւ ջրիկացող թեմա չսարքել։ Փուչիկներ, դրոշակներ, ծաղիկներ, տատիկներ, պապիկներ, եսիմինչ, պոպուլիստական ապուշ արտահայտություններ, բաբշի ни վրեմը։ Ձեր ոչ մի քայլից, ոչ մի խոսքից պոպուլիզմի հոտ չպտի գա։ Հայրենիքի հոտ, եզակիորեն, ոչ ձեր անձը ինչ որը տենց ընդգծող, ոչ էլ ինչ որ այդպես ինչ-որ պրետենզիա ներկայացնա, որ հայաց ուրիշ ազգերից ավելի լավ այսյանյան, ոչ մեկ այդպես բան չի ասում, բայց չափի մեջ ամեն ինչ։ Որովհետև ուշացած եք։ Ամեն պահ, ինչպես որ անցյալ լայվում եմ նկարագրել եւ դրանից առաջ եմ նկարագրել, ամեն պահ, որ դու թույլ ես տալիս, որ քեզ ֆանարիկացնեն, քեզ թուլացնեն, այդ թուլացրած դաշտը ինքը նեյտրալ, չեզոք կամ ինքնավերացող դաշտ չի դառնում։ Թշնամին դա զավթում է, ինքը ունի դրա հմտությունը, ինքը ունի դրա ռեսուրսը։ Ամա չի կարելի դուրս գալ ժողովրդին ասել, հավատացեք, հավատը, իսկ հավատը դա գործ է։ Դա չգիտեմ, ինչպես ասում էր մեր Տեր Հիսուսը, տղա ջան, Տեր Հիսուսը ասել է, անունս հավայի տեղը չտաս։ Հավայի տեղը չտաս անունս։ Տաս պատվիրաններից մեկն է, ձենդ կկտրես, վեր կնգնես, կգնես գործդ կանես, ձենդ կկտրես։ Հոգևորի ու քաղաքականի միջև սահմանը չպետք է խախտվի։ Ես դրա կողմնակից եմ։ Հոգևորականը հոգևոր դաշտից խոսի, քաղաքական գործիչը քաղաքական դաշտից խոսի, վերլուծական դաշտից խոսի։ Այդ որ սկսում եք այդպես գծերը խառնել, ապա ժողովուրդը հավատի խնդիր ա ունենում։ Անձամբ ձեր հանդեպ։ Ցրելի հավատքի առումով Աստծո հանդեպ, իր հայրենիքի հաղթանակի վստահության հանդեպ, ինքը չունի։ Ինքը որ ունենալ, դա չեր լինի այսօր։ Դու ի՞նչ մարդ ես, որ դասը մարդուն բացատրես, ինքը ոնց իրի իր հայրենիքը։ Thank you very much, ինքը գիտի ոնց իրի իր հայրենիքը։ Սորս ենք վախտի, լիքը փողեր էին դրել համաշխարհային բանկի օֆիսներով Հայաստանում,
որ քրչուփանը սորոսականները հելեն ընկնեն գյուղերով, դաշտում աշխատող գյուղացուն ասեն, կարող եք տալ հայրենիքի սահմանումը, խնդրում եմ, էլի, դուք գտնում եք, որ դուք ապրում եք հայրենիքում, մարդ ասում է, հա, ես ապրում եմ հայրենիքում, ես էլ հողս եմ, ես էլ վարում եմ խոսքից, Եզոսա, ես էլ Գութանեսա, ես էլ հո հորովել, վարիր Եզո, հորովել, բլա բլա բլա։ Բայց ու՞մ տվեք քաղաքագիտական սահմանումը հայրենիքի։ Այդ մարդը շնշու բեր շարում, տիպը ջոգինգ, Հայաստան ու հայրենիք, վսյո, չո տի խոչ։ Իրանք հետ են գալի, սորսի համար գրում են դակլատ, ասում են հայ միջի վիճակագրական քաղաքացին չի կարում տա ապրիդիլինի ռոդինը։ Էդի սորսի մոտը, որ ապրիդիլինյա պտի ունենա հայրենիքը, չէ, օրինակ ինքը 14 տարեկան հասակում, որ դարել են նացիստների կոլաբորացիոնիստ, այդ պահին նացիստական Գերմանիան դարել իր սրդի հայրենիքը, որտեղ ինքը գնացել մատնելա ինչ որ արժեքներ ունեցող հրեաների, տներ, հասցեներ, ինչ ունեն, չունեն, մտերմացելա, մտելատունները հացակերե, բան տեսել ինչ նկարակախած պատից, ինչ մատանեն Հակնումեսյանը, ինքը գնաց իր նացիստ կուրատորներին պատմել, եկել են այդ մարդկանց հանել, ունեցած չունեցածը վերցրել, տոկոս են տվել։ Իր համար ապրիդիլենյան այն ռոդինայի այնա, որ ինքը ծփող աշխատել։ Հետո է դիքը ծավալ մեծ ծավալների է սարքել, որտեղ նացիզմը չի մահացել, երկրորդ համաշխարհային պատերազմը չի ավարտվել, սիրու տեղափոխվել Ամերիկայի միացյալ նահանգներ, նացիստական Գերմանիայի OSS-ի ազգային անվտանգության ծառայության ամբողջ կազմով, thank you very much։ Եվ դրա գողարներից մեկը իղլը Սորոսը, որին պետք է պահել պահպանել։ Ու այդ քաձի աշխատողները խոսքի գալի գրում են, ասում են, հա, Հայաստանում ժողովուրդը չգիտի ինչ բանը հայրենիքը։ Այդ ամերիկյան դեսպանատն ու ասում է, «Օյ, մենք պետք է ժողովրդավարության մասին գիտելիքների բարձրացման մեդիագրագիտության դասընթացներ կազմակերպենք, եթե գումարներ տան, որ իրա Եզոյով Գութանով հող վարող գյուղացին Հայաստանի եսին որ գյուղի, անպայման իմանա ո՞նց է սահմանում հայրենիքը»։ Հայրենիքը սրտում է, ոչ մտեղ չի գնում։ Դամը շատ զգուշ եղեք այս ամեն եղածից հետո, եւ որ հելնում եք բեմ, ու սկսում եք մարդկանց ասել ոնց իր հայրենիքը։ Այ բա դուք ինքնասիրություն չունեք, ինչ որ բա դուք ինչի եք չգիտեմ, դշտո, ինչի դեր ինքնասիրություն, հա, երկու տարի առաջ աներ անվստահություն հայտնելը, այսօր որ Արցախը իր տեղում կներ, Արցախի բլոկադա շրջապակում այդ մարդկանց սովամահություն, եսիմին գազալցակայանի պայթյուն, քաղաքացիների սպանություն, ենզեվի հլը մարդիկ չգիտեն քանի հոգի է զոհվել եւ այլ եւ այլ։ Դու մտա էկլես բեմը, այդ տրիբունա է դրա դեմ, դու գրկումս մուննա դես գալի, դու մա խոյարա։ Ես եմ քո վրա մուննա գալի, արա։ Մեր այս 6 տարիների պատմությունը, ես չասեմ 6 դար ձեր տիրոշ մայրիկոտը, 6 դար չի ձգի ձեր ուղեղը։ Երևի ընդ բան կլինի hard drive-ը, սկսի ծխից դուս գա։ Այս 6 տարվա եղածը իր ամբողջ մանրամասներով ձեր մեջ դուք ինքնասիրություն չունեք, կարա։ Դուք հենա փորձվել եք հրապարակում հավաքված մարդկանց գլխին, սարքիք մի դվայնի թավիշ ֆրակ։ Հենա դուք փորձեք։ Համասեք, վայ, չքննադատեք, այդ որեն որ սենց հանդերց մի օր իմպոտենտի մոտ մի բան առաջացել, հանդերց հուշ չլինի, հետ չգնա, որտեղ սյոտեքի ուզում եք երեխա ունենանք։ Իե Ջեբը կարող է ցուրտը փողա դրել, որ դու տես մի հատ քեզ անցի վիագրա պահես, էդի խոսքի։ Էդ երկու տարի առաջ փանարիկների թեման է։ Իմպոտենտ մեռնում էին։ Օրակարգը լծվի ընդդիմության թեմատիկայով։ Ընդդիմության ճիշտ քայլերի այնքան ակնհայտ, որ կարիքը չլինի դուք տրիբունա գրկեք, ասեք, մենք ունենք առաջընթաց։ Մենք այնպես արեցինք այս վերջին օրերի ընթացքում, որ նրանք չգիտեմ ինչ, նրանք վախեցած են, այտես չեմ ուզում, ես ուզում եմ տենամ կադրի մեջ վախեցած յետիմի վաստակներ, ոնց որ նոյեմբերի 9-ին էր, որ բունկերներն էին մտել սախ, ուզում եմ այդ հակ այսն սիրում հայր սուրբերով, հայր սուրբերն եմ ուզում, գնան դրանց բերեն, ասեմ տղա ջան, աղջիկ ջան, կպ, գալիս է սիրուն, ես քո անվտանգությունը ապահովում եմ, մենք ո նման չենք, դագաղներով չեն գալիս, խաչով են գալիս, հավատքով խաղաղությամբ են գալիս, սիրունքը քայլես կմտնես ազգային ժողով, այդ ոչիլի կուսոկին անվստահություն կհայտնես, ու ոչ թե ինչ որ բանի դիմաց է, ոչ թե ինչ որ բանի դիմաց, ոչ թե ձեր հետ կթողենք, ձեր հետ կգնանք ընտրության դրա դիմաց, ամբողջ իմաստը եկեղեցիներ գրավման իմ պատկերացման պենա, որ հետեր չպտի առևտուր են, որ եկեղեցին պտի առևտրի մասին չի, չէ, հը,
Հիսուս եք սիրում ցիտել, Հիսուսը սկսեց տաճարի առջև վաշխառուների սեղանները նավիկ պասլա տանելով։ Էսում ինչ եք ծախում տոկոսով, սիս ինչը, որից հետո ծնվեց իսլամական բանքինգը, բայց հետո շարունակենք։ Որտե տեսանք առևտուր, որտե տեսանք իչոր թոթոլ մոթոլ թուցուշ պուպուշ մունկուշ կուկուշ, չգիտեմ սենց խոսակցյուներ, էհե, մեկի չէ էլի չկարոզի, կա գրոզին ու պրավիրնը լուբից, կա ավազ գվարից, շտու ավազ գվարից, ու որ դուք եք ու որ կամք ու ձեզնից առաջ ոչ մեկ չի եղե, դտի շտո։ Աթորեք, ուզում ես պրոբլեմ չունեք, գրկեք աթորներ, մարդը 10 աթոր գրկեք, խեստիկա, բայց գործ պտի անեք։ Ձեր վախը ոչ թե պետք անի, որ ինպես մարդիկ հանգարց ինչ-որ, մեկ է մի տեղ հայտնվեցին, ձեր վախը պտի, որ մեզ բաբշե աթոր պետ չի։ Օրինակ Նասրալան աթոր չունի, դուպը նստացա մարդը տենց, իր համար աղոթումա, խոսումա, մեկ էլ գմբ ծմփա ալնում մի տեղ։ Այդա ճիշտ դիտակից քաղաքացին։ Քաղաքակրթական արժեք իր պետությունից ստեղծել ցանկացող քաղաքացին, այդպիսին է։ Ու ինչքան դուք ընդդիմությունից տրանսֆեր եք ելնում, փոխվում եք, ձևափոխվում եք, մոտենում եք դառնալու իշխանության թեկուս ժանակավոր, այս սահմանին կանգնած զինվորի պես, ոնց որ պետք է, աչքերս չորս առած նայելու ենք։ Ու ոչ մեկ ոչ մի բան թող չի փորձի մեզ հակառակը ինչ որ սանց, էլի սենց չինենցան, ինչ չինենցը։ Որտեպ տեսնում եմ մարդիկ, որ կասկածում են կամբոն, դուք հերնում եք ինչ որ դրա վրա ժամանակ եք ծախսում։ Ու մնաթել եք գալի, բա մի կասկածեք, բա հավատացեք, դա ամենաաբսուրդ բանն է, որ ես լսել եմ։ Բա քո քաղաքացին լավ անում կասկածումա։ 2018-ին կասկածել ես, քանի չենք հասնի։ Սիկա քաղաքացումը ճիշտ լավ որակա դուս եկել։ Այսինքն քո գործը այդքան ակնհայտ չի։ Քո արածի արդյունքը դեռ ակնհայտ չի։ Հենց ակնհայտ կլինի ու այդ բազմիցս ասվել, դա ասվել է 2 տարի շարունակ, որ հենց բեկում մցվի քաղաքացին առանց քո ասելու կամ առանց քո եսիմ ինչին կգալու իր գործը անի։ Ու դուք երբեք այդ կարմիր գիծը չխառնեք։ Երբեք չմտածեք քաղաքացին եկել է ձեր համար։ Անտեղ քաղաքացիներ, որոնց չի կարելի քաղաքացի անվանել, որովհետև եկել են ձեր համար։ Էդի քաղաքացի չի, էդի ստրուկա։ Էդի պլեպսա, էդի գեղցիա, գյուղացի չէ, գեղցիա, ազատ քաղաքացին, պրետորիան։ Ինքը կարագա այսենց կանգնի, այսենց, ու նա ինչ ես անում։ Ոչ մեկի պարտքու պահանջ չունի, աթոռ չի ուզում, ինքը ուզում է ապրել ճիշտ երկրում, ուստանովքը ճիշտ դրած, ուսս նայելու է։ Հենց տեսավ թուրքի վեդրոյս թրիք ես խմում, կացով տալիո ղրկի համապատասխան տեղը։ Հենց տեսավ լեգիտիմացնում ես այն ինչ որ հանձնվել է, հենց տեսավ ազգային անվտանգության մաքսիմի նշաձողը իջացնում ես սուբյեկտայնություն, իջացնում ես նույն ձև ոնց որ կոկոլինա պասլատարը, այնպես է քեզա պասլատանելու։ Ուզեմ ասեմ, ցենց վիճակներում արխային ընկնելը թիվ 1 թշնամինը չանեք այդպես բան, արխայինը գնելուց է ցիմբոլը, չի կարելի Հիսուս ցիտել, դա իբբշե մահացու մեղքա։ Նիզրա ու կոկոլի արածներ ասացնեք, մի կրկնեք, մարդիկ ժեղ չեն ու լավ են անում, որ կասկածում են։ Ես ես ավելին ասեմ, այդպիսի սուրբ չկա, որի կյանքի գործի մեջ չի եղել կասկածի էտապը։ Ու ով որ այդ կասկածի էտապը, այդ ապրումները չի ապրել, ինքը չի սրբադասվում։ Այսինքն ինչ որ մեկին, ինչ որ մի հոգևորականի սրբադասելու կանոններ կան, այդ կանոնների մեջ կա կասկածի ինստիտուտը, որը սովորաբար գալիս է ամենամեծ արշալույսից առաջ։ Դա ամենամեծ փորձությունն է։ Իսկ եթե այս ամենը, որով ես ապրել եմ, որի ես հավատացել եմ, որի հետևից ես գնացել եմ, իսկ միգուցե սա էլ ասուտ։ Ու երբ որ ապացույց է գալիս, այդ ապացույցը լինում է այնքան մեծ, այնքան անհերքելի, այնքան համեստացնող, որ մարդը շնորհակալություն է հայտնում այդ կասկածի փուլի համար։ Այսինքն այն, ինչ որ մարդիկ անում են եւ ասում են, որը ձեզ է վերաբերում, ինքը պալյուբոմ ու օրհնանքը։
Тоест Հիսուսից խոսալուց առաջ, հավատքից խոսալուց առաջ, մի հատ գոնե փորձեք մակերեսային չլնենք ու գոնե այնքան կյանք ապրած լնենք, որ այդ փորձը կյանքի ձեր վրից թափելուց լինի, էլի։ Չես կարա ձվից նոր դու զգաս, հենց սկսես մարդկանց հավատք առոզը, դի՞ չո բաբշե։ Ու հայեցի մոտեցումը պետք, ու քրիստոնյա մոտեցումը պետք, ու ոչ թե հավատքը օգտագործվի, որ մարդը սենց քաշվի, սենց լինի, էլի։ Ես գիտեմ մեկ երկու շաբաթ առաջ այտենց մի հատ 70 հոդված կարդացի, 4-րդ իշխանությունն էր տպել։ Ես վստահ եմ 70 ժուռնալիստի կողմից, որը ընդդիմադիր մամուլը տարածել էր, 4-րդ իշխանությունը Լևոնինն է, չէ՞, ինչքան չեմ սխալվում, այդտեղ կոմենտում գրեք, ես գիտեմ Լևոնական 70-ությունը։ Գրել է ինչու, ինչ պարամետրերով է այս շարժումը հաղթելու, այսինքն մարդը ստատիստիկան չի կարդացի, որ արդեն կա օբյեկտիվ պայմաններ, որ 70-ը այլևս չի կարող ռոլի տանել, էլի։ Գեոքաղաքականությունը իրանց հետաքրքիր չի, anyway, անցած լինի։ Առաջին պարամետրը, որ դնում է, ասում է, քանի որ կոկոլը եկավ ու պոպուլիզմով էր զբաղված, իբր պարալելա տանում, ասում է կոկոլիզմը, բանը կոկոլը զբաղված էր պոպուլիզմով, ինչ որ ականջահաճո բաներ էր ասում, հի հա հա, ինչ որ տենց ջոկերեսյան էր, պոպուլիստական կոչեր էր անում, ժողովուրդը հալվում, աշխում եւ այլ եւ այլ, այդ մեր հետևից։ Այդ հարցում ասում է, եկեղեցին պրոբլեմ չի ունենալու, որովհետեւ ամենեն հարգանքով ասում է, այդ պոպուլիստական ոճի խոսակցությունը եկեղեցու բաներից է, տրադիցիաներից է։ Այսինքն մի հատ հոդվածագիր 4-րդ իշխանությունում աբսոլյուտ ընծանոթ չլինելով հայ քրիստոնեության բաբշե իմաստին ամեն ինչին, բարի բուն իմաստով ամենաքիչը թքել է վերջին ցեղասպանության զոհերի սախ հիշատակին։ Այսինքն քրիստոնյա ազգի զոհաբերություն, քրիստոնյա հավատք, հայ եկեղեցի ինչանոց հիմնասյունը, այդ մարդը չգիտի։ Այսինքն այս մի պոպուլիզմին, այն մի պոպուլիզմնա փոխարինելու, դի кайֆա, որովհետև մեկը ժողովրդը զինվա պոմի, հա։ Արա ձեզնից պոպուլիստ իդիոտ 70 կա, 4-րդ իշխանություն հենց, ինչը ճիշտ արում եք քթե, 4-րդ իշխանություն, ձեր էշերի որակն ա ցածր, որպես կրկոտ սիոնիստ մատենադարանի պադվալներում, բախտի բերմամբ թե պատահմամբ կան կնգա բախտի բերմամբ թե այդքան է ոչ պատահմամբ ձևով, գործ կթած գրադարանային մուկ չէ, սորի, մուկը նորմալ կենթանի, արնետ, լտպն, երբևէ կյանքում բահ չբռնած, էշկերած, էշմեցած, Սիրիայում դավաճանության համար էշի վրա հարս նստծրած, վտարված քաձի զավակ, ինչ պիտի երկրների 90-ականների Հայաստանում բանասերների մի ամբողջ բանակ, ժուռնաշլյուխների մի ամբողջ բանակ, ժուռնաշլյուխով էր պահում այդ ամեն ինչը, ոչ ժուռնաշլյուխների դարբնոցի շակերտավոր ծնվել է կոկոլ ու մնացած լիքը ժուռնաշլյուխներ։ Ձեր կուլմինացիա, ձեր լավագույն որակը արտահայտվում է հայոց պատմության ամենավատ էտապ որպես կոկոլիզմ, թուրքական ժամանակի ֆանատկա բունկեր շլյուխենի ընկերուհիներ եք սաղտեղել, ընկերներ եւ ընկերուհիներ։ Ձեր մաքսիմը էտ է, դուք ոչ ազգային անվտանգություն գիտեք, դուք ոչ գեոքաղաքականություն գիտեք, դուք ոչ տնտեսագիտություն գիտեք, դուք հպարտանում եք, որ դուք այդ ամեն ինչը չգիտեք ու հավատքի չունեք։ Ձեր գործը տուպը թանաքով թղթի վրա մեկի մասին եզություն գրելն է, դանոս գրելն է ու ասել է փոխտուր, որ չգրեմ։ Դուք նոր եք հլը սովորում, դուք դեռ նոր եք ծրցամ տվել, որ դառնաք ինչ-որ մի բան, բայց նորմալ լրագրողական մասը չկա Հայաստանում։ Պաղեստինում լրագրողական մասան այնքան մասնագիտացված է, որ Իսրայելը հատ-հատ բոլորի հասցեները այդ պուճուրի Գազայում գիտի, որ շենքի որ հարկում են ապրում։ Ամենաշատ ժուրնալիստ սպանած պատերազմն է, Իսրայելի այս վարած պատերազմը 8 ամսվա մեջ, որտեղ թիրախային սպասում է լրագրողը գնա վերադառնա տուն, նստի հաց ուտելու իր ընտանիքի հետ, ու իրանք հրթիռով ոչնչացնեն երբեմն ամբողջ շենքը, որտեղ ապրում է ժուրնալիստը։ Դուք ինձ լրագրող պետք է լինեք, որ թշնամին ուզենա ձեզ ոչնչացնի։ Կա դրանից, դուք չեք ամաչում, հերիք չի ձեզից մեկ այդ գրում է, հելեն մյուսն է, որ անդիմադիր մամուլ է, դուք այդքան տուպո եք, որ հանում է տարածում եք,
Ինչ է նշանակում եկեղեցի նույն պոպուլիզմն է, ոնց կոկոլինը, հլպրիչում ավելի փորձված պոպուլիզմ, այսքան դար այդ պոպուլիզմ, այսքան քարոզել է, ժողովրդը ոչխարի պես հետևից գնաց, դուք աննասուն չեք արա։ Դա էլ գրողը կյանքում ջան դամ, ասես վախում ես եկեղեցի գնաց մի հատ քարոզ լսես, օքեյ։ Ինչ որ աստվածաբանական, ինչ որ տենց հիմնա, ինչ որ բան կարդացած կա, գեոքաղաքականություն չեք կարդում, պոլիտոլոգիա չեք կարդում, տնտեսագիտություն չեք կարդում, բարձր աստվածաբանություն չեք կարդում։ Դե համար դուք վաու եք ասել, ու դուք ծափահարել եք կոկոլին ու իրա կնգան, դուք իմացել եք իրանք ոնց են փող աշխատում։ Ու դուք ձեր շարքերից դա վռնդելու փոխարեն, դուք ասել եք մեզ է ձևերը սովորացրու, մենք է իմանանք։ Ու ձեզ ինձ ոչ մեկ ձեր տեղում չի։ Համար ինպես շատ մարդիկ, իմը չասեմ, շատ ավելի որակավորված մարդիկ, ձեզնից զզված կամ դրսում են, կամ նրանք, ովքեր Հայաստանում են, ուզում են այս վիճակը փոխվի, իսկապես դեպի հայկական օրակարգով, հայկական շահին ծառայող, թեկուզ դժվար պայմաններում, ոնց որ մենք մութուցուրտի ժամանակ, որ չգնան այդ մարդիկ, ձգտուպիզմից մարդ խեղտվում է։ Ու մենք ապրում ենք ինչ-որս քաղաքավարության վնասներ, էլի, որտեղ մենք քաղաքավարի աբար պրոստը ձեզ հանդուրժում են, ձեզ թվում է, որ դա ժողովրդական սեր է, ձեզ թվում է, ժողովուրդը ձեր համար է եկել։ Դու ով ես քրիստոնյա ազգին, դնես ասես, որտեղ իրա եկեղեցին պոպուլիստ է, դրա համար էլ ինքը կհաջողվի։ Տեսես ոչ թե անասուննա թրիկի վաստակ, անասունի կնիկնա թրիկի վաստակ, այդ ձեր չորրորդ իշխանությունը սնուցող անասուն յետի մսև շենքում նստած որպեսզի զնդանում նեղելու ծլնի իր ունեցած չունեցածի հետ միասին, ոչ թե էդի է սխալ, այդ եկեղեցին է սխալ։ Յանը թե էդ կոմպլիմենտ անում եկեղեցու, հա դրա մեջ շարժումը կշահի բան, կհաղթի։ Սպլաշնի Դիսնեյլենդ, ասենք մարդ գնում է Իրանա կարդում, Իսրայելա կարդում, Պալեստինայա կարդում, հիշում է ներքև ընդդեմ քիչ Սաուդական Արաբիա, Էմիրատներ, հելնում ավերև դաժե Քուվեյթում, ինչ որ տենց մինի փուչ տեղի ունեցել, հիշում եմ քիչ Աֆրիկա, մի քիչ Եսիմինք, այն որ լուրջ մարդկանց դեմքերի արտահայտությունները սեն, ժուռնալիստները սենց, այն ինչը ընենց, այն ինչը ընենց, այխեղջ Բլինկենը չի կարում արդեն սամալոտը հեն որ հենա հենա հելնում է Բլիջնի Վաստոկից էլի հետ գնա Վաշինգտոն նստի մեր հնդկահավուտի, էլի ճամփի մեջ տղից ասում են տղա ջան հետ գնա, որովհետև էլ ինչ որ մի բան այն չի գնում, ընդեից ոտը չի կտրում։ Ու մեկ է դրու գալիս ես Հայաստան, օրվա վերջում ասում ես, «Պրիչում, կստացի կես ժամը պահանջում, որ սա հայկական լրահոսը փորձագետը բաբշա այսպես նայի»։ Տոյս այնքան զիբիլա, ու մեկը մյուսին կրկնող զիբիլա, որ 2-3 հատով կարելի է իմանալ սաղդ ինչի մասն եք մտածում ու խոսում, ու դուք աշխատում եք փչացած հեռախոսի սիմպտոմատիկայով, տոյս բուն հետազոտություն օբյեկտիվ որպես այդպիսին չկա, իրարից ով ինչ կոպի պեյստ արեցում այդ խոսած ինչ լսեց, եթե դնում եք մի հատ ջրիկանոց, ակազվեց եթե գնում ես գալիս ես ընդեղ, ես իմ ինչ եղել ընդեղ, նախագահի վերտալոտ են խփել ընդեղ, ես իմ ես տեղի ունենում ընդեղ, այնա տեղի ունենում ընդեղ, ես փոփոխություն ընդեղ, այն փոփոխությունը Ամերիկայում համալսարանականները մտել են ռեկտորի օֆիս, այսենց բունտ են անում, փակել են այդ օֆիսը, չեն թողում ռեկտորը մտնի գործի, որովհետև հերիքա պաղես ինձ սպանեք ցեղասպանություն այսյանը, հա գալիս ես Հայաստան ու բարձմա չորրորդ իշխանությանն է ինչ որ տենց լրագրող գցել է սրտի բանալին, բայց ափսոս գտելա ինքը սրտի բանալին եկեղեցու, ակազվեց եկեղեցի պոպուլիզմա անում։ Այսի պրիչում յանեմ ընդիմադիր հայացքներ ունեցողն է, որը կողմը շարժմանը։ Մարդ ուղի կախում է, պրոստ, որ չես ուզում գրես, ոնց որ սենց կեղտոտ, դրանց մասին գրես, կեղտոտվելու ես, ոնց սենց պեր յախկ, այդի կոկոլն է տենց եղե իմ համար, 20 տարի սա դրանք իմա կեղտին չես կպնում, սա հազգա 2018-ին մերը, կեղտի արևին մերն ենք են, որ սնց, ինչու մենք կեղտոտվենք, հիմա ինքը կեղտոտվել են են, որ սնց, նիլզնա տակ, այդ պարամետրերը պետք է շատ ճիշտ լինի, այդ որ գրում եք աչքից բախումներ լինեն, առանց բախումների եք պատկերացնում, սորի էլի, ու ես չեմ բանանում, դաբրո չեմ տալի սնց կոմենտներին, որովհետև մենք չենք ուզում։ Դա մեր սահմանադրական իրավունքն է, մեր պետությունից դավաճաններին վտարելու, պատժելու։ Այսօր դա չանենք, ի՞նչ է բախում, եթե չեղավ։ Կամ ու՞մ հետ է բախում ելնելու։ Երբ որ քո քանակը շատ է, երբ որ դու փողոցները փակել ես այս կոմենկոմ, ի՞նչ պետք է անի։ Ընդհակառակը, այսօրվա պայմաններում ավելի քանի 90-ականներին ինքը չի համարձակվելու, ոչ մի երկիր թույլ չի տալու ինքը հանգարց բանականի ժողովրդի վրա։ Okay, իսկ բախում ասելով, եթե նկատի ունեք ինչ որ KP-ի sympathizer մարտիկ ելնելու ինչ որ բան, դուք շտո, շուտի շտոլի, չկա տենց բան։ Ոչ էլ է տարածեք։ Այսօր եթե մենք այս գործը չանենք, հետո Թուրքիի հետ են կռվելու։ Արդեն այսօրվա մեր կռիվը Թուրքիի դեմ է։
Երևանում թուրքի նշանակյալներին հանում ես, այն թուրք-թուրքը ինչի գալիս մտնում կողքի երկիրը, դու սկսի ամեն ինչ գողանալ, քեզ էլ հետը, կնոջ տել հետը, երեխ տել հետը։ Սո տենց այս պրոցեսը հետ գցող բաներ մի ասեք։ Աննա ջան, կապ չունի հոգևորական թե աղանդավոր, դալբա մնումա, դալբա համաձայնամ, լրիվ 100% համաձայնամ։ Մերսի Սոնա ջան։ Okay, կարող եք հարցեր տալ, կարող եք ձայն խնդրել, կոնկրետ հարց տվեք եւ կարող եք նաեւ գեոքաղաքական թեմաներով շատ կողջունեմ, եթե հարցեր լինեն, որովհետեւ այս պրոցեսը, որ տեղի ունենում, ինքը շատ ակնհայտ է։ Եթե ինչ որ կուտոկի թայֆի եք պատկանում, ինչ որ մեկը ձեր կուրքնա, ես ես խորհուրդ եմ տալիս, դուք ձեր կուրիոզին հագուրտակ համապատասխան մասնագիտության էջերում եւ ոչ թե իմ մոտ։ Այո, Անի ջան, ձեր բարձրախոսը միացրած է, ինչպես նաեւ Լինա։ Խնդրեմ, Լինա եւ Անի։ Բարև Աննա ջան, հազար բարև, վերջապես իմ ուզած միսիկը եկավ, լայվի միսիկ էի ուզում։ Հա, ես այսօր ուրեմն այդ ամբողջը նայեցի Բագրատ Սրբազանի ասացներ, մեջը լիքը հակասություններ եմ տեսել, ուզում եմ այս հարցերին։ Դες ինքը մի կողմից ասում է համ հաշտվում ենք բոլորի հետ, այսինքն ում հետ, ԿՊ-ի հետ էլա ուզում հաշտվի, ասենք եթե բան լինի։ Ու մյուս կողմից էլ ոնց որ արդարադատություն ենք ուզում։ Հիմա հաշտվում է թե արդարադատությունն է ուզում։ Ու հետո այդ impeachment-ի պահը տենց է չհասկացա։ Այսինքն իրանք ինչ որ դակավառնյակ ունեն, քո կարծիքով ես չեմ կարող պատկերացնել, որտեղ այնտեղ մի քանիսը կային, որ չէին ուզում, չէ՞, ստորագրեին։ Ու այդ դեպքում իր լեգիտիմությունը, օքեյ, կերկարացնեն եւս մի երկու տարով։ Եթե հանկարծ չստացվի, իրանք պատրաստ են սաղ մանդատները դնեն հետո։ Եթե չստացվի այս իմպիչմենտը, իրանք հրաժարական են պահանջում։ Ես ես իհարկե այդքան իրավական դաշտում չկամ ու չեմ հասկանում, նու դեսիս դենիս լսելով գիտեմ ու իրավաբաններից, էլի, որովհետև շատ եմ լսում, ու դրա համար ոնց որ ես գիտեմ, որ մի քիչ այդքան էլ հնարավոր բան չի, էլի, ոնց տենում եմ։ Դու ինձ ավելի ճիշտ կասես։ Ես կիսում եմ նույն այդ հարցերը, որովհետև ես ավելի հստակություն եմ տեսնում, միայն կարող եմ ասել, որ այս պրոցեսի ընթացքում, երբ որ 4 օրյա պայքար է դրվում եւ շատ մեծ քանակով ամբողջ ազգը ոտքի կանգնած պահանջում է այդ գործընթացի տեղի ունենալը, արդեն որևէ մեկը փախուստ չունի, որևէ մեկը խուսափելու տեղ չունի, վիճակագրորեն օբյեկտիվորեն կոկոլիկի ռեյտինգը շատ ցածր է, այսինքն այս պայմաններում շատ առօրինակ կլինի, որ էլ ինչ որ ֆինտու ֆլուշկա վրացնեն ու ստացվի, որ իրա ռեյտինգը նորից աճեց կամ ինքը լեգիտիմացվեց։ Դրա համար պետք է այդ ամբողջ ազգային ազատագրական պայքարը տանել հենց ազգային ազատագրական պայքարի հունով, որը լինում է փողոցային պայքարով։ Այսինքն, եթե մինչև հիմա խոսում ենք այդ նույն 2 տարի առաջ parlamenti շենքի առջև, իրանք չգիտես ինչի մարդկանց հետ ուղարկեցին տներ, իրանք նույնիսկ խափեցին, որ իբր իրանք ունեն վարչապետի միասնական թեկնած ու իրանք չունեին։ Իսկ հիմա կա վարչապետի միասնական թեկնածու։ Եվ հիմա իրանք պարտավոր են, այսինքն այդ ցասումը, որ փողոցներն ա փակել, որ քաղաքում լցվել ա եւ այլն, ինքը փոխում ա ամեն ինչ։ Ոչ Պետրոսն է խոսալու, ոչ Պողոսն է խոսալու, ոչ Արսեն Թորոսյանն է եսի միջ գրելու, ոչ մեկ ոչ մի բան չի գրելու։ Իրանք թույլ տվել են, որ սրանք սենց խլվլան։ Այդ ունեցել է դագավառնյակի տարեր, ինչքան է փորձեն իրանց վրա այս լվալ, իրանք հիմա պետք է դա ապացուցեն, որ իրանք ընդդիմություն են։ Ու դա պետք է անեն։ Պալյուբոմու, եթե իրանք անեն ու մենք խոսում ենք այն դեպքի մասին, որ կարող է չստացվի, էդի եւս 2 տարի մնա, չգիտեմ ինչ, Պալյուբոմ ու եթե դա չանես, եթե դա էլ չփորձես ու չբերես իր գծին, այդ 2 տարին շատ մեծ հաճույք է գեոքաղաքական այն պայմաններում, որը իմ մեջ ապրում է տարածաշրջանը։ Ահա, այսինքն մենք վերջ կվերանանք, սո։ Իհարկե, այսինքն թշնամին, թշնամի օրակարգը
ինչ են իրանք ուզում, կամ կոկոլ մնա, կամ կոկոլանման ինչ որ մի բան։ Այդ դեպքում իրանք իրոք մտածում են, որ մեր վրա հարցակվելը, եղած չեղածը գravelը, ընդամենը շատ կարճ ժամանակի հարցը, եւ ես սա ամենայն լրջությամբ եմ ասում։ Բայց իրոքը տենց է, որովհետեւ իրանք լրիվ համար մեկի տակ են պահում իրան զորքը։ Okay. Ոչ միայն Հայաստանի թեման է դրա պատճառը։ Դրա պատճառը շատ մեծ ավելի գեոքաղաքական ռազմավարությունն է։ Իրանք նաև նախատեսում են Սիրիայի հյուսիսում համապատասխան գործողություններ, Իրաքի հյուսիսում համապատասխան գործողություններ։ Իրանք նույնիսկ, եթե հանկարծ այդպիսի ներքաղաքական առիթ ստեղծվի Իրանում, որտեղ իրենց ռիսկերը գնահատվում են մինիմալ թուրքական կողմի, իրենք կարող են ՆԱՏՕ-ի օղակ որպես նաև Իրանի դեմ այդ ամենը իրականացնել, այսինքն ամբողջ ՆԱՏՕ-ական ռեսուրսը դրվի Թուրքիայում եւ դա գործածվի միաժամանակ մի քանի ճակատով եւ դա ուղղակիորեն կապված է գազայի գործողությունների զարգացման process-ի հետ։ Ահա։ Եվ իրանք այդ կետից այն կողմ ամեն կերպ փորձում են ներթափանցել հենց կենտրոնական Ասիա։ Այդ Զանգեզուրի միջանց գոր ասում են, իրանց համ այդ միջանց կա, որովհետեւ իրանք այդ ամբողջ արսենալը պետք է ուղարկեն կենտրոնական Ասիա։ Ու կենտրոնական Ասիա ու Ալիև Կոկոն կտրում են Ռուսաստանի եւ Իրանի միջև բոլոր որակի բոլոր կարգի կոմունիկացիաները, ուղակի հարված են հասցնում հյուսիս հարավ միջանցքին։ Իրանք ստեղծում են մեկ այլ միջանցք տնտեսական նախադրյալներով, որը ամբողջապես շրջանցում է թե Իրանի եւ թե Ռուսաստանի դաշնությունը, ինչի պայմաններում մենք մնում ենք 100%-անոց անպաշտպանվածության պայմաններում, եւ մենք դառնում ենք թուրքական վիլայետ, որտեղ իբրև թե քսախաղաղություն խոսալով, իբր թե բոլորը միասին կենտրոնական Ասիայով փորձում են Ռուսաստանը բիզնեսնացնել, Չինաստանի դեմ ինչ-որ բաներ սկսել։ Բայց իրականում այդ ընթացքում պատմականորեն, ինչպես պատմական փորձն է ապացուցում, թուրքը փորձելու է իր ուրիշ խնդիրները լուծել դրա տակ, որը Հայաստանի վերացումն է։ Այդ դա հայի վերացումն է առհասարակ, ոչ թե Հայաստան չլինի այնտեղ հայեր ապրեն։ Շատ մեծ կոմպլիմենտ ենք մենք ասում։ Իսրայելը անպայման ուզում է Գազայում Պաղեստինցի չմնա։ Ինքը իր պատերազմը վարում է այդպիսի մաքսիմով։ Այնտեղ չպետք է Պաղեստինցի մնա։ Չկա ազգ, չկա տարածք, չկա պետության պահանջ։ Ահա։ Մեր դեպքում էլ չի լինելու։ Այս այսինքն խնդիրը ոչ թե Ալիևը ասեց սահմանադրությունը պետք է փոխի սաղնդիմությունը այդիկ դնում գրում է։ Չի կարելի, ես շատ որ ասել եմ, հետո ինչ։ Ահա որը։ Ուղի լասեք դա Ադրբեջանի սահմանադրությունը ես չպտի ունենա։ Ոչ թե ոչ, մեր սահմանադրությունը ոչ թե դան կատի ունի, այլ այն կատի ունի, մենք չենք փոխի, որովհետև գնա, գնա գիտես ինչ եղի, ես նո։ Պաղեստինցիները կամ Իրանը, որ այսպես է ռազմաբարությունը մշակել տարածաշրջանից ամերիկյան զորքի դուրս գալու, ոչ թե որովհետև ինքը ագրեսոր ա ու եսի ինչ, այլ որովհետև անգլո-ամերիկյան այդ միությունը սիոնի բանով հաստատման բանով տարված այդ մանյա է, էլի դա։ Ինքը այդ ձևա խաղը տարել, որ ուրիշ կերպ, ինչպես մենք տեսնում ենք, չէ, ինչպես են խոսում մի բանի դիմադրության շարժման ղեկավարները, ինչպես է խոսում Իրանը, ինչպիսի վտանգի տակ են լինում Իրանի պես երկրի առաջնորդները։ Նույնը Ռուսաստանին է վերաբերվում, նույնը Չինաստանին է վերաբերվում։ Մենք իրանց համար ի՞նչ ենք։ Միայն այդպիսի պատասխանի դեպքում, միայն իսկապես պետական շահի դիրքից խոսող իշխանության դեպքում, ա որ նրանք չեն կարողանալու մեզ նման վտանգներով սպառնալ։ Մենակ այդ դեպքում են իրանք կանգ առնում։ Դոյս մենք կամ պետք է պատվով կռվենք, կամ էլ անպատիվ ձևի պետք է բնաջնջվենք։ Ահա։ Այստեղ չկա ընտրություն, չգիտեմ ինչ, բա անենք, բա չանենք, դրա համար այդտեղ ընդդիմության անգրագիտությունն է ու ԿՊՅ-ականների անգրագիտությունն է։ Մի նավի մեջ ենք։ Բոլորս հայեր ենք ապրում ենք Հայաստանում, այդ նույնը տենց այս դուս տվող Պետրոսին էլ ա վերաբերվում։ Այսինքն մեր գիտակցականը ինքը պետքա ոչ թե սենց 2-3 տարի այս սենց մաշեցվել իրանց կողմից, այլ իրանք պետքա առաջնորդության դրոշը բռնեն, որ իրանց հետևից գնալու ախորժակը բացվում է, որ հալալես առաջնորդին այդվում հետևից։ Սենց ոչ թե զորով, հավատացեք, բանը լույսերը միացրեք, պինդեք, ամուրեք, եսեք, չակնկալիքների պայքարը բանարիքները միացան։ Ոչ մենք այդ երկիմաստ բաները ոչ մեկի հետաքրքիր չեն։ 4 օր, 4 օր, վсё, գնում ենք անում են։ Ո՞վ է ժամանակը, որ կառավարության կազմը, օքեյ, ես կարամ այդ արգումենտը վերցնեմ, որ ում անունը տանք, իրանք իրոք թիրախում են ոչ միայն կոկոլենց կողմից։
թուրքերի կողմից, այդ մարդիկ, որ հիմա բանտում են, թուրք ազել ես, մարդը բանտում ըլնի, մի մասը Բաքվի բանտում ըլնի, մի մասը Երևանի բանտում, մնացածը ես կգամ կանեմ, կգամ կստանեմ, ոնց որ Իսրայելի բանտերում ես ուշադիր հետևում եմ առհասարակ Գազայի այս թեման սկսվելը, Իսրայելի կողմից իր տված խոստումները չկատարելու պայմաններում, Իսրայելի բանտերում առանց օրենքի, առանց դատի դատաստանի պահվող կարծեմ 9000-ից ավել, թե ոչ ավելի շատ մեզ թվով, ամենատարբեր տարիքի սերի եւ այլն ամենատարբեր պայմաններում առևանգված ուղակի պաղեստինցիների հանդեպ վերաբերմունքի հետևանքը։ Այսինքն իրանք ապրում էին դանդաղ բնաջնջում աշխարի աչքից, ականջից հեռու, բոլորին դա հարմար էր։ Մենք հիմա այդ էտապում ենք։ Ու երբ որ իրանք գոռացին, երբ որ իրանք սկսեցին, մսաղ աշխարհը իրանք կողմից է, որտեղ է դի ցեղասպանությունը։ Այսինքն համ ուզում են մեռնես, համ ուզում են ցած չգոռաս, որտեղ էդ քո գոռալը խանգարում այն քտած ֆրանսիացի մակրոնի կրիք չի կարում քնի գիշերը։ Կամ Ամերիկայի դեսպանը, որ հելնում գնում հաստումա Զանգեզուր ինչ որ ադրբեջանցի պաշտոնյաների հանդիպում, կամ չգիտեմ այն մեկնա գնում գալիս, եւ կակու խրեմ վ делаете в моей стране, а տենց իշխանությունն ապել։ Միաթելը սիրուն մստի սիրուն խոսա։ Իստե չէ, սրան գալիս իրենց ասում են, սրանք վերցնում են մարդկանց, սկսում են բան, որակազրկում են մարդկանց։ Էդի ես հասկանում եմ, բայց որ ասում ասեղ իրանք սա հրապարակում են, հետո իրանք Երևան եւ այլն, ու էդի հանգարց լինի այդ անտի ռեյտինգ ունեցող ինչ որ մարդիկ, ժողովրդին ես պետք է կախի Ստոլբեկից։ Ինքը կոնկրետ խնդիրներ ունի լուծելու, այդ խնդիրները կոնկրետ բարի եղեք լուծեք, ախպեր ջան։ Ու իրանք իրավունք չունեն չանելու, իրավունք չունեն մեզ հավատացեք, որ մենք չէ, չեմ ուզում հավատամ պարամետրը դուր։ Դու ինձ ասում ես, ես չեմ կարա հիմա այդ պարամետրը տամ։ Ես էլ ընդունում եմ, չէ՞, օքեյ, դու էլ ընդունի, որ ես պետք է գովերը կասկածեմ։ Իմ բան դու ընդունի, մի բանը ես ընդունեմ։ Ահա։ Դե իրանք մի քիչ ցավոտ են նայում այդ մեր կասկածելուն, բայց ի՞նչ ցավոտ նայեք, բան չեն կարող։ Sorry, միակ բանը, որին պետքա ցավոտ նայենք, այդ ոնց է թուրքը ուտում մեր երկիրը, եթե իրանք ժամանակ ունեն ցավոտ վերաբերեն։ Ինպես կոպես քաղաքացու ասացին, դու գնա գրողի սև ծոցի, իսկականից կնգապեշի տակիցը դուրս չգան, թող ոչ մեզ քարոզ կարդան։ Ոչ հավատքի մասին, ոչ հույսի, ոչ Նիկոլի կնգամոտ աշխատել է, եկել ինձ հավատքից է խոսում։ Ինչ ուզում հակացել, ինչ պաշտոն ուզում ունենա։ Գործ ես անում, այդ օֆիսը, որի գործը դու անում ես, պահանջում ես այսպես պրոտոկոլ, օրենքը գրելա, ինչ է պետք անել, էդ էլ կանես։ Մանդատ ունես, ասելա, որ կհեռնես կասես անվստահություն ու հետո հրաժարականում է, էդ ես անելու, ուրիշ բան անես, մամդ լացացնելու եմ։ Մենք մեր երկրի քաղաքացիներն ենք։ Իրանք մեզ արգերացնես, բայց որ նորից հիասթափացնեն, էտ ահավոր կլինի։ Հիասթափվել պետք չի, որովհետև հավատալել պետք չի։ Գործը ունի այնենց հստակ պարամետրեր, այսինքն այդ դաժան իրականությունը, որի պայմաններում մենք հայտնվել ենք, այնպիսի ակնհայտ օբյեկտիվ չափանիշներ ունի, որ դա ոչ լեկցիա կարդալու թեմա է, ոչ մեզ նկարագրելու պատմելու թեմա է, ոչ ինքնահաստատվելու թեմա է, երկուստ էք, ոչ ժողովուրդը իր հահահիհի սենց նկարներով, մեկը մյուսից նեղանալով, ինչ որ Facebook-ի մեջ եսիմ ինչեր անելով, վախում են ինչ որ էսիշ բանը լայք են հանգարց սենց գրելից, ես չեմ ուզում մի թավիշին մի հատ ուրիշ թավիշ փոխարինվի, թող գրեն, խինք վախում։ Կամ որովհետև ինչ որ թայֆից ինչ որ մեկը, որը ժամանակին падգամավոր է եղել կամ ես իմ մոտ է աշխատել, հանգարց ասում է, վայ չէ, չի կարելի տենց գրել, բայց չի կարելի գրել։ Այսինքն դու գործ ենց 6 տարի ինչ ասեմ, լավ, 2020-ից ի վեր։ Իս տանում բերում եք ծիպե հետի, ես չեմ կարա ձեր այդ հարսը, բայց դու հիմա որ ես ասում եմ, իրոպես ինչ ենք մենք ստանում, ի դու քո համար հարսվելու թեմա է։ Ահա։ Նեղանալու թեմա է։ Ահա։ Դե որ պետք է նեղած տրի դուս մի արի։ Դե դա շուշոնելին վրա նեղացավ էլ, ես ինչ ես գրում։ Այսինքն հաբաբա գրել է։ Ես ախմեն չայ, ինչ ասած գազացնել է, այն որտեն որ հետ ուղարկեց իրար հետ խոսեցինք, չէ՞, բանին, լայվին։ Ագրեցին դե մերսի, որ շարժումը տարակ մարման, միանգամից շուշոն ինձ բանով գրում է։ Դիրեկտ։ Անես ինչ ես գրում, դու ես ինչ իրավունքով ես այս բանը գրում, բան։ Մի հատ հենց շուտ բանը հասկացի, ընդեղ ինչ իշխան, ինչ բան, ասեմ Շուշան իշխանի աչքերն են, ականջներն են երևում հետևը։ Այդտեղ իշխան չկա, այնտեղ ուրիշ իշխան է, այդ իշխանին դու չես ճանաչում։ Ու ոչմ, ոչմ անի ջան, դու կարծնյակ դիքես ան։ Ամեն մարդ ինքը ինչպես որ կուզի, այնպես էլ կգրի, ով որ իշխանության հավակնություն, թող չսպասի, որ հրաապարակում ժողովուրդը ժեղա, կամ եսիմ ինչա, կամ թողեք թող աշխատեն ալնելու ու հարցեր չեն տալու։ Եթե հավակնություն ունեցող մարդիկ խնդիր ունեն հարց տվողների հետ, իրանք բաբշե չպետքա քաղաքականություն մտնեն։ Այդքան բան։
Սա է այն պատասխանը, իրանք իրավունք չունեն պրավալ անելու, մենք բոլորս մի նավի մեջ ենք, եթե սա պրավալ գնաց, ու դա չի լինելու, որովհետև ես լայվ արեցի, կամ դու ինչ-որ մի բան գրեցի, այլ որովհետև իրանք ժողովրդի պուլսը բռնել չեն ցանկանում, հասկանալ չեն ցանկանում, վիճակագրություն կարդալ չեն ցանկանում, եթե ունեն anti-rating, հետ կանգնել, մեդան չընգնել չեն հասկանում, ինչով եւ ընդվում է իրանց իշխանատենչությունը, fake օրակարգերով, fake կոկոլ խաղացնելով մարդկանց ներվերն են ուղակի սղոցում, ոչ մեկ իրավունք չունի, ինչ որ մեկ այլ քաղաքացու ասի sense խոսա կամ անես խոսա, այդքան բան, գործ ունեն անելու, գործը թողանեն, մենք է կտենան գործը, ասենք հալալա ձեզ, վսյո։ Կտեսնեք քաղաքացամ, էլի անջան բանի համար, այդ գեոպոլիտիկայից է, Իրանի պահով, որ ասում ես, սա արսենալը կբերեն կդնեն Թուրքիա ու Իրանի դեմ դուրս կգան։ Եթե լինեն դրա համար Իրանում ներքաղաքական նախադրյալներ նման միջամտություն։ Լավ, հասկացա։ Դա չափում են։ Հա, իհարկե։ Այսինքն Ռուսաստանը ու Կիևը էտա պրոբլեմը։ Ինչու՞ ապրում։ Անդեր կթողնեն, կթարգեն, կգան ըտե։ Ով կթողնի, կթարգի։ Թե իրանք երկու ճակատով կարան կրվեն ՆԱՏՕ-ն։ Հազիվ է հասցնում։ Դու կարաս պատկերացնես, թե մենք ինչ նալոգներ ենք մուծում դրա համար, որ իրանք ստե բան անեն։ Ամեն երկրորդ քայլին արագաչափա դրած։ Բեշնի բաներով։ Բա մենք ենք մուծում այդ պատերազմը, գիտես։ Այո, ճիշտ է։ Այո, այդպես էլ կա։ Նաև բանկային փոխանցումների խնդիր է նաև։ Բանկային հաշվասեի ինչ աստիճանի են բարձրացնում։ Կապիտալի շարժ, մարդկանց շարժ, ամեն փոքր բանից նույնը անում են իրենց երկրներում, իրենց հասարակություններում։ Իրենք ցանկանում են ցանկացած գնով, այսպես ամերիկյան առաջնորդության կոալիցիայով հաստատվել Գազայում, այդ ապորինի ռազմածովային բազան, դրանից ոչ պակաս, իրենք հումանիտարի այս արդարացման, բայց շրջանցելով ՄԱԿ-ի կողմից սահմանված խաղաղության օրակարգը, բանակցությունների զինադադարի օրակարգը, իրենք ցանկանում են ժամանակ շահել, որպեսզի այնտեղ հաստատվեն ինչ որ կերպով այնտեղ զորք մտցնեն, առանց իսրայելյան զորքի ներգրավման, բայց ասենք օրինակ Եգիպտոսի, Սաուդական Արաբիայի զորքերի հետ միասին Գազայի տարածքում, իբրև թե հումանիտար աշխատանքներ կատարելու, պոստպատերազմյան շրջանում Գազան վերակառուցելու արդարացմամբ իրականացնեն այնպիսի հաստատում իրենց անվտանգության համակարգի, ինչպիսին մենք ականատես եղանք Արցախում, Արցախը ցեղասպանելուց հետո, երբ որ այնտեղ հաստատվում են իսրայելյան ընկերություններ, գործակալական ծառայություններ, բրիտանական, ամերիկյան եւ այլն, որոնց հիմնական նպատակը հյուսիսից Իրանին հարվածներ հասցնելն է կամ կառավարելի դարձնելն է Իրանի հյուսիսում իրավիճակը, այսինքն եթե տեսնեն, որ կարող են ներթափանցել, սկսեն խառնել օրինակ Ահմադինեժադի եւ մի քանի այլոց թեկնածությունը, իրենք կցանկանային, որ հաստատվեր, որովհետեւ դա ապակայունացնող գործոն է, այնտեղ իրենք ստեղծել են օլիգարխիկ ցանցեր, հատկապես հյուսիսում, հյուսիսարևմուտք, հյուսիսարևելք, եթե ուշադրություն դարձնենք, օրինակ անցյալ շաբաթ Իրանի հատուկ ծառայությունները ձերբակալել են Մոսադի համար տարատեսակ հետախուզական աշխատանքներ իրականացնող մի ամբողջ խումբ մարդկանց, իրենք առաջնորդել են ունեցել, որը այստեղից այնտեղ էր գնում երկար ժամանակ, եւ Իրանը Չինաստանի եւ Ռուսաստանի հետ է աշխատում այս խնդրում, նաեւ մի շարք այլ երկրների, որովհետեւ իրենք ունեն կենսական շահ, իրենք էլ չեն կարող նահանջի գնալ, բայց կա այդ արևմտյան մեթոդը, որտեղ ինքը միշտ փորձում է ինչ որ մի իրավիճակ, եթե չի կարող ապակայունացնել ամբողջապես իր կողմից վերահսկելի դարձնել, ինքը առնվազն շահ ունի այնտեղ քաոս ստեղծելու եւ հնդածս փորձելու ինչ-ինչ պրոցեսներ իրականացնել, եւ սա նույն օրինաչափությունն է, որով իրենք հանդես են եկել առնվազն 2009 թվականից ի վեր, ու դա գնալով ավելի այդ պրոցեսները ավելի են արագանում եւ ավելի մասշտաբային են դառնում, այս վերջին երեկվա տեղի ունեցածն այն, որի փրեփ թե 4 գերի ազատեց Իսրայելը, բայց 10-ից սպանեց, գումարած այդ գործողություններից հետո իրենք ոչնչացրեցին, սպանել են առնվազն 218 պաղեստինցի քաղաքացիներ, դրանցից 70%-ը կանայք եւ երեխաներ են, միայն հրաժարական չտա իշխանությունը կամ իրանք այսպես ժամանակ են առնում, որպեսի
զինադադարի համաձայնագիր իրենք այդպես էլ չստորագրեն, որովհետև իրենք դեռևս չունեն ավելի լավ դիրքեր բանակցային գործընթացում, քան Իրանը ունի։ Այս ամենը ինչ որ տեղի ունենում Իրանի դեմ, դա նրա համար է, որպեսզի Իրանի բանակցային դիրքերը թուլացնելով իրենք փորձեն ինչ որ տակտիկական պոզիցիաներ պահելով գալ իրենց համար ավելի ստրատեգիկ լուծումների, որը Իրանը դժվարացնում, որտեղ մենակ չի գործում։ Սա է տարբերությունը վերջին ամբողջ 70 տարիների, 75 տարիների պրոցեսում, այս անգամվա այս բախման տարբերությունն է, որ կա կոնկրետ լավ բառանգլեն concerted efforts, այսինքն ոչ թե ալիանս են ստեղծել Չինաստանը, Իրանը եւ Ռուսաստանի Դաշնությունը, կոնսոլիդացիա բան են, no, concerted, իրենք ներդաշնակեցնում են իրենց գործողությունները, մեկը մյուսին լրացնում են այնտեղ, որտեղ ասենք անգլոսաքսոն աշխարհը այդքան մեկը մյուսին լրացնելու խնդիր չունի, եւ այդ առումով իրենք երեւի ավելի ճկունություն ունեն, քան արևմուտքը, բայց իրենք մեր տարածաշրջանում կփորձեն, եթե հանկարծ փոքրիկ թույլ նշան անգամ եղավ, իրանք կփորձեն միջամտել դրա համար, եթե մենք ունենանք հայամետ իշխանություն, եթե այնպես ինչպես օրինակ Վրաստանի իշխանությունն է այսօր խոսում, մենք կարող ենք այդպես խոսել, մենք իրականացնենք այդ գործառույթը, որով մենք թույլ չենք տալիս, որպեսի Անկարայի միջոցով նրանք ներթափանցեն կենտրոնական Ասիա, որը արդեն խոսում ենք Չինաստանի կենսական շահերի աշխարհագրական տարածքի մասին։ Եվ սա հենց ամերիկյան գործադիր իշխանության համար վերլուծություններ պատրաստող ուղեղային կենտրոնների բանաձևն է, որ ԱՄՆ-ը պետք է իր արևմտյան արբանյակների հետ միասին հետապնդի այս երեք երկրների միջև, այս երանգյունու ցանկացած երկու տարի միջև սեպ խրելու քաղաքականություն, որպեսի այդպիսի միջամտությամբ, եթե ասում են իրենց բանաձևն է, եթե այդ երանգյունից անգամ մեկին մենք դուրս հանեցինք, ավտոմատ մյուս երկուսի միջև փոխհարաբերությունների դաշտը թուլանում եւ անհետանում է։ Եվ դա գերազանց հասկանալով է, որ Ռուսաստանը, Չինաստանը եւ Իրանը, անկախ նրանից ինչպիսի գործադիր իշխանություն է կազմում, ներ քաղաքական խնդիրներ կան բավականին խորքային, իրենք այն ինչ որ ստրատեգիական դաշտում է պահում են ավելի ներդաշնակ դաշտում, որպեսզի կարողանան դիմակայել այդ պրոցեսներին։ Դա տեղի բոլոր տարածաշրջաններում, նույնքերպ իրենք հանդես են գալիս Աֆրիկայում, Լատինական Ամերիկայում եւ հատկապես Հարավ-Արևելյան Ասիայում, ինչի համար եւ մենք դերևս պետք է ինչ որ կուլմինացիաներ տեսնենք, երբ որ օրինակ նույն Նասրալան իր խոսքի մեջ ասում է, որ հունիս-հուլիս ամիսները լինելու են կուլմինացիոն, մենք նույնը լսում ենք ԱՄՆ-ի կողմից, հետո գիտենք, որ ԱՄՆ-ի ընտրություններին ընդառաջ իրենց իշխանությունները կփորձեն տարածաշրջանում Մերձավոր Արևելքի ինչ-ինչ հաղթանակներ արձանագրել, բայց մյուս կողմի խնդիրն էլ նաև, որ թույլ չտան նման հաղթանակներ, նման առաջընթացներ, որտեղ երկու կողմերի միջև էլ չպարտվելը ուղղակի կենսական խնդիր է արդեն։ Ինքը սառը պատերազմ չի, էլի։ Այստեղ ամեն մի փուլից հետ կանգնել թուլանանը նշանակում է այդ տարածքը մանևրելու, այդ դաշտը, որ դու թողեցիր, դիմացինը վերցնելու է բոլոր հնարավոր ռեսուրսները, որ այդ դաշտում մնացել են, բոլոր հնարավոր ինստրումենտները ինքը օգտագործելու է, որտեղ իրանք քաղաքակրթությունների գերակայման պայքար են տանում։ Դա ամենամեծ խնդիրն է, որ պատերազմը իր արջև կարա դնի ու լուծի, այսինքն սա լոկալիզացված պատերազմ չի, լոկալիզացված ինչ որ ավելի մինիմալիստ նպատակներով, այստեղ երկու դաշտի էլ նպատակները ինչքան կարան մաքսիմալիստական են, դրա համար էլ մասշտաբը այս ամեն ինչի շատ մեծ է ու շատ վտանգավոր է։ Շատ ապրեսան ջան, շատ մերսի քեզ էլ համբերություն, մեզ էլ հետը, մեզ էլ, մեզ բոլորիս համբերություն, մերսի շատ։ Խնդրեմ, Լինա ջան, ես միացրեցի ձեր բարձրախոսը։ Լինա եւ Լիրա Ամինասյան։ Լինա, այո, Լիրա, ձերն էլ է բաց, ով խոսեց առաջինը, խնդրեմ։
Լինա և լիրա, ձեր բարձրախոսները միացրած են։ Okay, ինձ այստեղ չատում հարց եք տալիս Գանցի հրաժարականի մասին։ Այո, ինքը շատ կուլմինացիոն է, ես այստեղ կարդում եմ, որ Գանցի և Այզենկոտը լքել են կառավարությունը, դա արդեն, հա, և Իննա և Մոնիկա, ձեր բարձրախոսներն են միացրած, կարող եք հարց տալ։ Ում բարձրախոսը միացրած է, կարող եք հարց տալ կամ տենց։ Դավայթե։ Աննա ջան, լսում եք ինձ? Այո, Իննա ջան, բարձրաց։ Բարձրաց, наконец-то получилось. Ինձ շատ հետաքրքիր է, գիտեք ինչ, հատիկ նայում եմ այդ սրբազանը, ամեն մի սենց շարժում, լույս է բացում, ինչ որ կկարան իրանք հետի, ոչ, կկարան իրանք հետի, я не знаю, даже ոչ իլ է անասունա, ինչ է հանին, դուրս անին Հայաստանից, պաշտոնից, ոտ էտա, նու, շուբ էտվ պշինյանը ուբրաթյա տուդը, կակ վը դումայիցի, էտ սրպազանը կկարա իտանը։ Եթե արվի այն ինչը ինքը այսօր նկարագրեց, ապա դա կստացվի, ես անձերի հետ չեմ կապում առհասարակ և էմոցիոնալ չեմ վերաբերում այս պրոցեսին, ինչի մասին լայվի սկզբից երևի չեք դիտել, ես հանգամանալի օրեն խոսել եմ, եթեների շարք կա, եթե իրենք ճիշտ անան այդ գործողությունները և ընդիմադիր մանդատակիր պատգամավորները իրականացնեն իրենց պարտքը և մենք որպես հասարակություն անենք մեզնից պահանջվածը, փողոցային պայքարը ճիշտ այսպես մինչև վերջ տանենք և թափանցիկ ձևով առաջնորդները վերաբերեն հավաքված հասարակության, ապա իհարկե։ Բայց եթե կամ ուկաց տեսնենք, կամ տեսնենք նորից ինչ-որ ընտրությունների թեմաներ, կամ որ Նիկոլին ոչ մեկ չի նստացնում, կամ որ ոչ մեկ պատիժ չի կրում, բայց ինչ-որ տենց ԿՊ-ից հետ ընտրություններ են գնում, կամ ինչ-որ ուրիշ բաներ են արվում, այդ դեպքում պետք է մենք խոսենք այդ մասին։ Առաջնորդների կամքից է կախված ցանկացած շարժման առջև դրված խնդիրների իրականացումը։ Եթե կամք կա, ապա դա տեղի կունենա, եթե կամք կա հենց այդ նպատակները իրականացնելու, դա տեղի կունենա։ Մինչև հիմա չի ստացվել, որովհետև նման կամք և նման նպատակ չի եղել, այլ նպատակի համար են դուրս եկել իրենք, այլ նպատակի համար ժողովուրդը։ Սա պետք է ժողովրդի կամքը իրանց առջև դրված նպատակների խնդիրների հետ համընկնի, որ հետո չասեն, բայց մենք ո դրա համար դուրս չենք եկել փողոց։ So, այսպես, Իննա ջան, այսպես ես կպատասխանեի ձեր հարցին։ Շնորհակալություն, будем надеяться, որ կստացվի։ Да. Ну, затягивается. Надеяться и наблюдать, наблюдать надо и проверить надо, как они это делают и что они говорят, это надо наблюдать. Вера – это хорошо, а дело… Ну, дело то, чем живет Вера. Затягивается, затягивается, я уже ну, начинаю… Ну, да, да. Да, правильно. Как минимум 4 года уже. Ну, 4 года они не надеялись. Ну, как сказать, оппозиции практически в Армении нет. Они не работали. Они только, как говорится, девоционер, виц создавали о том, что что-то делают. А на самом деле это было ноль. Ну, как бы народ не отчаялся, не это... Именно. Да, вот сейчас столько они выходят, выходят. Я, мы в России живем, и вот каждый день... Мама вот как в 20-м году это все случилось, она 85 лет, говорит, я буду знать компьютер. И сама включает, смотрит. Мы этим живем. И не знаю, получится ли что-то. Ես շատ մեծ հույս ունեմ, որ կարվի բոլոր ճիշտ քայլերը, բոլոր ճիշտ ձևերով և մենք կունենանք ավելի ճիշտ մտնոլորտ, ձեզնից առաջ հարց տվողը շատ ճիշտ շեշտադրումներ արեց, երբ որ հայտարարությունների մեջ հակասություններ կան, երբ որ խոսվում է հաշտության մասին, բայց նաև խոսվում է, որ ինչ-որ այսպես արդարադատության մասին և այլն, ես ուզում եմ, որ այդ գծերը ավելի հստակ դրված լինեն, բայց նաև առաջիկա 4 օրերի ընթացքում կախված գործողությունների ընթացքից, ես հույս ունեմ, որ մենք կտեսնենք այդ հստակությունները, որովհետև չի կարելի խոսել այնպիսի իրավիճակի մասին, որտեղ ԿՊ-ն դեռ կա և իրանց հետ էլ դեռ ընտրության են գնում, անկախ նրանից Նիկոլը նստածա, թե չէ, ԿՊ չպետք է լինի, ինչպես որ ժամանակին ՀՀՇ-ի ոտքը դաշտից կոտրվեց ու ով պրինցիպի ԿՊ-ն այդ ՀՀՇ-ի շարունակությունը։ Այդ երևույթը
երբ որ ինչ-որ կուսակցություն գործում է ուղղակի առանցքային ազգային շահերի, ազգային անվտանգության շահերի դեմ, նա թուրքական ներգործություն է, ոչ հայկական, և դրան պետքա դիմագրավի, և եթե մենք խոսում ենք լիբերալ կամ սոցիալ-դեմոկրատական եւ այլ ուրակի շարժումների կուսակցությունների մասին, լիբերալ եւ սոցիալ-դեմոկրատ եւ ազատական լինել չի նշանակում, որ դու իրավունք ունես խոսելու, տարածքները ստեղընդեղ տալու, ազգային անվտանգության անիրական, ուղղակի դավաճանական, իբրև թե կոմպրոմիսներ, բայց իրականում հողահանձնումներ անելու, ինչա թե իբր ժողովրդավարություն բերես, դա մեկը մյուսին ազգային անվտանգություն ունենալը չի հակասում ժողովրդավար հասարակություն լինելուն և ընդհակառակը։ Եթե այդպես լիներ, մենք ականատես չենք լինել, ինչպես ամերիկան իր դեմոկրատիան տարածելուց աշխարհում նախ և առաջ ամեն քուչում բացում մի հատ ռազմաբազա էլի։ Եթե տենց պուպուշ կանֆետով լիներ, չեն լինի, դրա համար, երբ որ դու ունես պուպուշ կանֆետ, իրան պետք է պաշտպանել բանակով և ամենով, ու դրա համար այդ երևույթը չի կարող լեգիտիմացվել, նման երևույթի գործողություններ չեն կարող լեգիտիմացվել, դրա համար նման երևույթների հետ որևէ քաղաքական ուժ ազգի պայքարը, համազգային գաղափարը գործածելով իրավունք չունի հետները գործարքի գնա, կամ ասել ես իրանց անվտանգության միջանցք եմ առաջարկում եւ այլն, ոչ, երկրում օրենք կա, իրավունք կա, պետք է ըստ այդմ պատժել, ով էլ որ չպատժի, ես իրանց չեմ պաշտպանելու, ես իրանց կողմից չեմ խոսելու։ Եթե ես տեսնեմ, որ էլի ԿՊ-ի հետ ընտրությունների են գնում կամ ինչ-որ ԿՊ-ական կադրեր են պահում, դա նշանակում է մենք դեռ թուրքական ինչ-որ տես տարեր ունենք մեր իշխանությունում, որ իմ համար անընդունելի է։ Okay. Ну да, это вообще уму не... Земли налево-направо раздавать. Это вообще в голове, не знаю, вот мы простые люди, как говорится, без высшего образования, да, среднее там все, но в голове это не укладывается. И вообще, как можно без образования человека поставить там у власти? Դելա, շնորհակալություն за ответ. Ես եմ շնորհակալ։ Тут вот мама, мама встревает. Она говорит: "Красный берет это турки там". Աննա։ Ջանա, ես Ղարաբաղելի զոտ գիտումս, մի քիչ Ղարաբաղելի զախոս։ Հասկանում եմ, давайте։ Հասկանում ես, ես։ Էն բրետ։ Ну, հասկանում եմ։ Էն բրետ քիչ դրասները սովոր կարմրը։ Et շրում պահում։ Խետատեղը գիտում, չոն մի պեն յարանի դրցուն սպանի։ Էն որտեղ ես էն ժողովուրդ վերկամը, էն բկեր։ Իրանք, չէ, ես չեմ կարծում, որ իրանք թուրք են, բայց մեր այս նո, այս տխմարին, որպեսի աթոռին պահեն իրա պաշտպանությունը անեն, այնտեղ իրենց օգնում են, խորհրդատվություն չակերտավորանում են ՆԱՏՕ-ի որոշակի ուժեր։ Ու քանի որ իրանք ուզում են Նիկոլին պահեն աթոռին, դրա համար իրանք նույնիսկ ձևերն են սովորացնում այնպիսի ճնշումներ իրականացնելու քաղաքացիների վրա, որ նույն ՆԱՏՕ-ի ցանկացած երկրում, Ֆրանսիա, ԱՄՆ-ը եւ այլն, իրանք չեն անի տենց բաներ, ու դրա հետ միասին, որ նկատել եք, իրանք երբ որ այդպիսի ուժ օգտագործում են, հետո արևմտյան դեսպանատները ձեն չեն հանում այդ մասին, չեն ասում, չեն դատապարտում, այսինքն եթե ինչ-որ նախկինների ժամանակ հանկարծ այդպիսի բան աներ ոստիկանությունը, ես իմ քանի դակլադներ կգրեին, ես իմ քանի ՀԿ-ներ, չգիտեմ ինչեր, վայ, սենց արեցին, նենց արեցին, հազար ռակուրսից կնկարային, այդ նկարները կգցեն BBC, Le Monde, ես ինչ են ինչ, որ Հայաստանում ու Շիմլայոտ պրավա բան էսյանեյան, իսկ սրանց դեպքում հակառակ պրոցեսն է, քանի որ իրանց պետք է սյունիքը, իրանք ասում են ծեծեք, ջարդեք, գլուխների վրայով գնացեք, տոշնի նույն ձևի, ոնց որ Իսրայելի բանակը կարա այդքան երեխաու կնիք սպանի, այդ ձևերով, ինչա թե իրանք ուզում են մտնեն Գազա։ Այսինքն, ստեղ հարցը մեր իրավունքները չի, դրա համար պետք է այնպես առաջնորդները կազմակերպեն պայքարը, որ ժողովրդի թիվը անհամեմատ բարձր պետք է լինի, կազմակերպված ու գնալով պետք է հավաքվի, պետք է առաջնորդվի այդ ժողովուրդը այնպես, որ այդ դեպքում արևմուտքը հետ է կանգնում, երբ որ դու միլիոնավորն ու հարյուր հազարավոր դուս ես եկել ազգային ժողովը շրջապատում ես, ասում ես, ես ես եմ ուզում, իրանք էլ հասկանում են, այդտեղ իրանք զարմի են դնում, չեն կարա էլի իրանք անեն իբր տենց այդ կարմիր բերետավոր բան գնա, ու մի քիչ էլ ես ընդդիմության բան ես երկու տարվա պրոցեսներում նմնոշկ այնի ուտրիրույութ, որով հետև եթե դու պետք է 10-20 հոգով միատ փողոց պագես,
կես ժամ, մի ժամ կամ մաքսիմում 2 ժամով, բայց իմանաս, որ ընդ 60 հատ կարմիր բերետավորա գալու։ Ու պրոստը անընդհատ կադրեր դնես, կարմիր բերետավորը ծեծեց, կարմիր բերետավորը ծեծեց, բայց դու ոչ մեկի չծեծեցիր, դու ոչ մի բան չես արել։ Դու ի սկզբանե տանում ես ավելի քիչ թվով մարդ, քան ենի կարա քո վրա մլիցա բերի։ Ու իմ գնահատականով այդ դիտավորյալը տենց արվել, որ ցույց տամ, որ իանը մենք փորձեցինք, բայց ժողովուրդ չեկա, մենք չենք կարա, որ այդ կարմիր բերետավորները այս անգամ հուսամ այդ ապուշությունները չի լինելու ու այդի օրակարգի հաշ չի լինելու, որովհետև ես նաև գիտեմ, որ նույն ուժային կառույցները անդիմադիր նույն առաջնորդներից սպասում են այնպիսի բեկում, որ ֆրան այդ անասունին ասեն, ախպեր, քո հետույքը գնա դու պաշտպանի, անասուն։ Մենք քո համար ժողովրդի վրա բան չենք բարձրացնելու։ Ու իրանք ուզում են, սպասում են այդպես մոմենտի։ Էդի պետքա տենց ինձ անհերքելի քաղաքական կանք կլինի, ես ուսամ, որ Սրբազանը իմն այդ կամքով է, ընդդեղ կկանգնի ու հիմա ես կարծում եմ, որ իրավիճակը լարվել է Դեմիրճան փողոցում, Բագրատ Սրբազանը փոչ արեց չվախեցնել իրենց կարմիր բերետավորներով, ի պատասխան ոստիկանապետ Արամ Հովանիսյանն ասաց, թե դուք մի վախեցեք ու սկսեց գորգորալ, ապա ոստիկանները հարվածեցին վահաններին։ Ի պատասխան ցուցարարները թմբուկ են խփում ձայնային ազդանշաններ տալիս, այնուհետև լեզվակռիվ ու լարված իրավիճակ ստեղծվեց Բագրատ Սրբազանի և Արամ Հովանիսյանի միջև։ Ինչքան գիտեմ, քաղաքացիական հակոստով սադրիչներ կդնեն դրանք, դա միշտ պետքա սպասեն։ Ցույցերի կազմակերպիչները չեն կարա չսպասեն, որ ցույցերի շարքերում, ցույցի շարքերում իշխանությունը դնելու է սադրիչներ։ Բայց ինքը ոչ թե պետքա կանգնի լացի, որ իրանք դրել են սադրիչներ, այլ դու էլ քո գործողությունների ծրագիրը պետքա կազմակերպես այն տրամաբանության, որ գիտես սադրիչներ առնելու, գիտես այսքան կարմիր բերետավորը առնելու։ Ու արդեն երբ որ դու շատ ես ու շատ մեծ քանակով ու շատ մեծ չգիտեմ ինչով, պետք է արդեն չեն կարա դեսպանները այդ մասին չխոսան, միջազգային մամուլը այդ մասին չխոսա, որտեղ այնս տպավորությունա դրսում, как будто там ничего не происходит, как будто հայրը օքեյ է, որ իրենց հողերը հանձնվեն ստեղ ընդեղ, որ Արցախը գնաց, ես ինչի՞ գիտեմ, բայց հայրը օքեյ չեն։ So էպիտենց ես չեմ հավատում, էլի որ տենց պրիամ անդեղ թուրքեր են, ինչ որ սենց այդքան հայախոս։ Ախ, էսքի հայի նմանալ չեն, զարորի զարորի հայերը։ Դե չէ, չէ, էտի տենց որտեղ, որ երկիր ՆԱՏՕ-ն մտել է, ինչի այդ խախոլներին, որ տենց ուղեղները ջնջեցին, տենց մարդակերի պես են իրանց պահում, էտ նորմալն է, էտ ժնինակալն է։ ՆԱՏՕ-ն տենց է աշխատում, իրանք իրանց քաղաքացիներին են տենց տպում։ Իրանք իրանց երկրներում, նայեք դեղին ժիլետների ցույցերը, նույն Wall Street-ի վրա, Նյու Յորքում, այսպես կոչված 99%-ը տենց էր կոչվում, տես ցույցեր, որ 1%-ը աշխարհի իշխում 99%-ին կապիտալը եւ այլն եւ այլն։ Այս բաները, եթե դու ցույց ես կազմակերպ, դու պայքար ես կազմակերպում, դու պայքար ես առաջնորդում, ոչ թե ցույց, այդ ակակիցին ավայնու դու պետք է լրիվ այդ պարամետրերով կազմակերպված լինես։ Մենակ էլ մենք կարանք պայքարենք ու ինչքան իրանք զիջել են, այնքան ավելի տարածք ենք թողել։ Ոույս 2020 նոյեմբերի 9-ին անասունը բունկերում էր, հանեցին լեգիտիմացրին 21-ին, հələ միապտե ուժային կարուսները տակ անցան, հələ քանի հոգու էլ հանեց ԱԾ-ից, հանեց ՊՆ-ից, հանեց ընդդեից, հանեց ընդդեից, հանեց ընդդեից, հանեց։ Չես կարա թողես ինքը էլի ուժեղանա։ So, ֆենց եմ գնահատում, այս այն պատոքանը։ Եթե ինձ մի մետրանոց սուրտան դանակ նիմետամ ես կախ կտամ այդ Փաշինյանեն, ամեն օր կեսը կտրիմ աղացիմ, ամեն օր կտրիմ աղացիմ, հա ես ինքս Աննա ջան մեծ հասակին եմ, Ղարաբաղցի եմ, աստված պահի բաքվաց հայտական եմ, ես փոքր ժամանակից այն բաբուշկե քվեր գնում են հանգստարան իրաց դրիդաց հանգիստը պինը, խնձորը պիրում, կանթետը պիրում, թորնիկներ են տան։ Հա, իմ բաբուշկաս վեր հանգիստից մանա բերելից վել, ասալում ուրախ մահացած, ես այդ ոտել չում, իրան վրան դկտնում ինձ տան։ Եակովը կովի մսը չում ոտում, մեղ կսն կյամ, ուզում են ապրեն մորձմը կոտում։ Եկ ամուսնացել եմ, հետո ենտեղ մի քիչ ուտելու սովորացրել եմ։ Մենք վեր այդ Փաշինյանը ես գիտեմ, չեմ հիշ գիտյանի մե, դոս ուզում եմ ասիմ, վեր հիշկանա սրտս նյախկի, վեր այս պենը ես Փաշինյան ենք անեմ։ Սաղս կանենք, մենակ դուք չեք, Մայրիկ ջան, հերթ կա, ենքան հերթ կա։
Դե համար ինձ մեկը չգասի, որ դրա հետ հաշտվելա պետք, բայց ուզում եմ այդ դրա մի քիչ եսի, մի քիչ ես հերատես եմ, հերատես։ Վեր ես վերջ ասեմ, քեզ ձանձրացնի մեջ։ Չեք ձանձրացնում, չէ։ Չեն ձանձրացնում, շատ մեծ սիրով լսում եմ։ Չէ, ցավը տանեմ իհարկե։ Հա, ինչ ուզում, կողքի ծառապ սպասի։ Հա, հերատես եմ։ Ես վեր Բաքվի փախստական եմ 88-ին։ Սումգայիտ ծետո։ Եկել եք Երևան, Երևանը Ղարաբաղ, Ղարաբաղը Լեբեսրալն ոչում, երկընցնում չում։ Հա, եկել եք Երևան, հետո ինան աշխատելա ընդեղ, դե ճիշտա, Երևանումը առանց փոխպեն չունտան։ Հողամաս, ջերվեժումը աշխատելա հողամաս ընտվան։ Մենք էդ հողամասը թղթողն լի տվալ, ընգալան լավ տեղը մերը, տղասին վրա հարց տեղ։ Չեն իմացել երևանցիք ինչ անեն, վերցրալն, սպասե, վերցրալն ծախել, տվել մի վատ տեղ։ Ոչում, տոսալն վերտը հենց հա գրել եմ, տվել են վաղթը պեննանար մոցոր։ Գագի Քարությունյանն մինա Վազգե Մանուկյանը։ Այդ նամակը տալ կակրազ առավոտը իրաստվալ, մենք էդ Վազգե Մանուկյանը ասվելա, մարդ հատերա, դե եմ ժամանակ ինչում, դեպուտատ ալալ, հինչ ալալ, պատգամա ուրալ, հինչ ալալ, ոչում, շոպերի հետ մեկ էլ ես ուզում եք գնաք ջերվիջ գյուղը, հանցոր մեր կործը դասավորի, սկանումըս, հա, այդ ժամանակ գնում եք այդ շոպերը վարդու, սկսել Ղարաբաղցուց ամեն ինչ ասել, վատ-վատ բաներ, այն ժամանակ, դե ես էլ չեմ իմանում ինչ ասեմ, ասենքի են հնգերը վետ պետք է գործերը դասավոր են, ասման մայրիկ ջան, մոր քուր ջան, ասման մի նեղվի, ասման ինքը որձևորված է, որձևորված ունակ ինչում ինչ ակայց չու երեխամը հացատա, ասման Ղարաբաղ իրան երեխան են ժամանակ մոդալա, են շուշի վեցնելի ժամանակ, ես ուզեցել եմ վերկյամ, ասին դուք ինք գործերը դասավորել իչուք, ես վերկյամ չնամ, դե ընդի տեղա ճնա չումչում, նոր եկած Երևան, են տղային ասեցի, դե լավ, ես մի խոսք եմ ասում ձեզ, իմ խոսքը կհիշեք, այդ Ղարաբաղը Երևանը վարոտնա, եթե Ղարաբաղը չնի, Երևանը սրազ վերցնելու, այն ժամանակ է, դե մենք թո ինչը մտած է իմ խոսքը, հատը եկելա ժամանակը, հատը տհես պեներն է լարասում, վեր տոսնաս ինչերն ասա Ղարաբաղցուց, բայց են գրական խելուկ, ժողովորդը չէ, նանք խելուկուն, այդ չուշկե չուն ընտեղից կաներանը, տետիա, դե լավ, աննա ջան, չես նեղանում, չէ, ծողը տանեմ, չէ, հակարակը, հակարակը, ես պետք ասվի, ես պետք անդատ, միշտ ասվի, բայց մեկ հայրենիք ենք, մեկ ժողովուրդ ենք, ինչ ես որ սերունդ եմ, ես մշեցի եմ, իմ համար ես էլ այդպես մուշն եմ զգում, թե չէ սենց կտոր-կտոր թուրքին տաս, կտոր-կտոր թուրքին տաս, մենք մեր մեջ չպետք է դուլ տա, թուրքը տշտաման սերում գնի։ Ինք հելա պաշուշ։ Անջատվեց միկրավոնը, չի լսվում։ Հա, պատ, իրան կամպանյան, են հայերը ինչու պատիպ մենք ենի, իմ հենք կնիշ կաս, կցալըմ կասան, փողը չեցալա, ասալըմ ջահանամը, թա չը շուշին վերցնիք եմ ժամանակ, շուշին վերցնիք, հա, շուշին վերցրալըք ուրխացալըմ, ասում եմ վերկասում փողը սարալատ տվալ չում եչ, շտակ չ աչկերը ծովգորում եմ, կամպյուտոր ու եշում տսան ինչ ավիճակը, կարմչում, վախում լախելագարվի մետ պեներից։ Այդպես էլ պետք չէ, մենք չէ պետք է խելագարվի, մենք թուրքը պտի խելագարվի։ Դե հորա։ Թուրքը խելագարվի։ Անա, ինքան ուզեց
Հաջողություն, շնորհակալություն։ Իզվինիցե, որ ներեցեք, այդքան երկար խոսացել ենք։ Նո, այնց օրերա որ։ Մերսի շատ։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ։ Շուշան, Մոնիկա, Գոհար, Մելինե, Լաուրա։ Ձեր բարձրախոսները։ Բարև Աննա ջան։ Բարև Մոնիկա ջան։ Աննա ջան, դուք շատ լավ գիտեք, որ մենք բոլորս քաղաքացիներս հետամուտ ենք լինում միշտ, որ այս շարժումների ժամանակ երբեք գծից չշարժվենք, եթե պահանջել ենք, որ impeachment կամ դրա հերացումը, բնական էր, որ նա օտարուժերի, գործակալների, պետդեպի եւ այլոց, որոնց մասին դուք 2018-ից խոսել եք, ու շատ ափսոս, որ մենք շատերս 2020-ից ենք դա հետ հայացք անելով լսել, սովորել ու հասկացել, հետ բնականաբար նա հրաժարական չի տալիս, բայց impeachment-ի մեր պահանջը մնում է ակտուալ, եւ դա լավ կլինի, որ մանդատակիրները ահել ու ջահել, վաստակա որ լինեն թե ոչ, թող իրենք գիտակցեն, որ մենք այս պայքարին աջակցություն ցույց տալով այնուամենայնիվ իրենցից չեն վերցնում այդ գործառույթի պատասխանատվությունը, իրենք պարտավոր են անել դա, եւ մենք չենք ցանկանում որևէ ալիքով լսել իրենց որևէ մի ոչ ասուլիսը, ոչ իրենց մեկնաբանությունները, իրենցից մնում է միայն ամսի 11-ին գործ անել։ Okay. Եթե 4-րդ իշխանությունը լծվում է, 4-րդ իշխանությունից էլ մենք պետք է հասկանանք վերջի վերջո, ովքեր են շարժման կողքը։ Շարժում, այսինքն հայ ազատագրականի։ Վերցնենք, որ ձեր ասած էվոլյուցիայի այս ընթացքում հիմա սրբազանն է վերցրել այս գործառույթը, քանի որ քաղաքական դաշտը լճացած էր, հայ առաքելական եկեղեցին էլ ասաց առաջ։ Շատ լավ։ Մանդատակիրները եւ մամուլը թող կողմնորոշվեն, որովհետեւ եթե մենք պետականություն ենք պահում այս ծանր պայմաններում, որ 2-3 օրվա ընթացքում կարող է մենք լյովի շրջափակման մեջ ընկնենք, բնականաբար ես չակերտավոր 2-3 օր, որովհետեւ ես գիտեք սովորական քաղաքացի եմ, բայց եթե մեզ դեմ գալիս է ցեղասպանություն, մենք այլևս էմոցիոնալ որևէ մի քնքշության կարիք չունենք, իսկապես մենք չունենք այդ քնքշության կարիքը, ավելի լավ է, որ լինի ավելի կոշտ պատասխան իրենց, իրենք էլ մեզանից նեղանալու ոչինչ ունեն, եթե իրենք չեն անում գործառույթը, իրենք գիտեն ինչ պիտի անեն, կա սահմանադրություն, եթե ԿՊ-ի համար սահմանադրությունը տապալված է, մենք պետականություն չունենք, ըստ իրենց մենք արդեն վաճառված ենք, մեր արյունը վաճառված է ու Արցախը վկա, ապա մեզ համար Հայաստանի 3-րդ հանրապետության սահմանադրական կարգը վերականգնելու եւ այն պահպանելու իր բոլոր գործառույթներով ժամանակն է, մենք դրանից չենք հրաժարվել, մենք ոչ մի իլյուզիաներով չենք ապրում, երբ որ ազատագրվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը եւ սահմանադրական կարգը վերականգնվեց, մենք սպասելու ենք էլի ձեզպես մասնակիցներին, թե ինչպես պետք է մենք մեր քաղաքացիական կամքը դրսեւորելով օժանդակենք մեր պետությանը։ Եվ երկրորդ հարցը խնդրում եմ, եթե հետևել եք, տեսակ որ միջազգային մամուլին Բագրատ Սրբազանը տվեց հարցազրույց եւ ակնկալիքներ կար, որ իմիջայլոց մի քանիսը հայ էին, 10-ից հայեր, թե որովհետեւ իրանք, հա, բայց նաեւ իրանք սփյուռքահայ մամուլի ներկայացուցիչներ էին այնտեղ։ Օքեյ, Մոնիկա ջան, հարցը։ Եվ երրորդ նկատառումը, որի շուրջ ցանկանում եմ, որ դուք ինչ ուղղություն ցույց տա, խնդրում եմ, որպեսզի ճիշտ լինի իմ պատկերացումը ճիշտ լինի եւ առհասարակ, եթե այս շարժումից առաջ Բագրատ Սրբազանը ելույթ է ունենում կոչով
ես այդպես եմ հասկանում, որ նախագահներին, այլ երկրների նախագահներին եւ ուժերին, որ մենք մի требуем отставку власти. Ես մի քիչ ճիշտ չհասկացա երևի, требуем այս եթի միտի նկատի ուներ երևի, ոչ թե որ միջազգային կառույցներ որոշակի օժանդակություն կամ ինչ որ ակնարկներ լինի։ Չի կարա որևէ մարմին օժանդակություն ցույց տա, ինքը հրաժարականի պրոցեսը անվստահություն հայտնելու գործընթացը, որը պետք է սկսի ազգային ժողով։ Սա այդ տրամաբանության մեջ է, չէ՞, որ ինքը այս ելույթը ունեցավ եւ որ ասաց, մենք ակնկալում ենք սիգնալներ, էլի ազդակներ, ազդակներ ենք ակնկալում։ Ես շատ կուզենայի հասկանալ, թե Ռուսաստանի Դաշնության, օրինակ Սպուտնիկի ամբողջ ուղնուծուծը ոնց պիտի օժանդակի, երևի ամսի 11-ին հայկական բազուկը պիտի ցույց տա, մի հատ լավ, որ Սպուտնիկը մի հատ հավաքի իրեն, արդեն հայ հակահայկական տոնայնությունը այնտեղ չի։ Նայ, եթե պետք, եթե շարժումը կսկսի իրականացնել ճիշտ գործընթացներ, օրինակ այնպիսի հաջախականությամբ, որ հիմա Վրաստանի վարչապետին են ցիտում բոլոր մամլո միջոցներով միջազգային, մենք նույն նականատես կլինենք քաղաքական տրամադրությունների փոփոխության դեպքում Հայաստանում։ Կարող եմ այսպես կարճ պատասխանել, Մոնիկա ջան, որովհետև մենք հիմա ուղղակի պետք է տեսնենք այս 4 օրվա մեջ ինչ է տեղի ունենում, ամսի 10-ի գործընթաց, ամսի 11-ի գործընթաց, այս այդ ընթացքում սկարել լայվ չեմ անի, բայց առաջ ընկնել էլ պետք չի, ինչպիսի ինտենսիվությամբ մենք կգործենք, այնպես էլ կգործի մամուլը, ու մամուլը ինձ մնա պետքա բոյկոտի, ես միշտ եմ այդ ասել, մեկը որ դավաճանը այսպիսի պրոցեսներում շարժումների ժամանակ, պետք չի ոչ իրա կնգասփաթը տարածել, ոչ իրա, չգիտեմ, հեծանի մեծանի գրողուսև ցավը, ինքը իմ համար վարչապետ չի, մամուլն էլ ինչ ուզում է թողանի, ինձ հետարքի չի այդքան, հետարքիր այնը գետնի վրա դու ինչ ես անում, ուժն է ծնում իրավունք, ուժը կծնես, պուքսիկի պես սիրուն կնստեն կլսեն, բայց եթե այդ ուժը անգրագետ է իրան պահում, ճիշտ չի պահում, համապատասխան վերաբերմունք կլինի։ Այսպես ասեմ, ուզում եմ, որ ուրիշ մարդիկ էլ հարցեր տան, Մոնիկա ջան։ Մերսի։ Աննա ջան։ Հա, Շուշան ջան, բարի ձեզ։ Բարի երեկո։ Երկու հարց ունեմ, չգիտեմ ինչքանով ճիշտ դիտարկում ես, ոնց որ թե տեսանք Սլովակիայի վարչապետին ինչ որ մահափորձ սպառնալիքներ, Վրաստանի վարչապետին սպառնալիքներ, ու սա անչականորեն կապված է Պաղեստինի ճանաչման հետ, թե պրոռուսական դիրքորոշման հետ, ինչի հետ է կապված նման սպառնալիքները, եւ Իսրայելի, արդյոք Իսրայելը կապ ունի այս գործողությունների հետ, ովքեր որ իրանց այնը բարձրացնում են, կարծես նկատում ենք, որ ընկնում են հետևից վարչապետի կամ առաջին դեմքի, եւ ոնց որ թե Բաքվում ինչ որ խմորումներ է տեղի ունենում, какие-то там люди молодые идут туда-сюда движение, или мне кажется. Չգիտեմ, եթե կա հղում, անպայման չաթում դիր, ես կդնեմ անմիջապես կասեմ, ես դիտարկում եմ ոչ միայն Իսրայելի տեսանկյունից, այստեղ հարցը անգլո-ամերիկյան տանդեմը, որը դեմ է գնում եվրոմիութենական որոշ տանդեմների, բնականաբար թե Օրբանն է թիրախում, թե Վուչիչն է թիրախում, եւ թե Ֆիցոն է թիրախում, այն աստիճան դա տրենդային դարձավ, որ բոլորը արդեն սկսեցին ծիծաղել Դանիայի վարչապետի դեմ այսպես կոչվածի փրեֆթե հարցակմանը, որը պարզվեց, որ ինչ որ տենց արևելյան Եվրոպայից Դանիա տեղափոխված ինչ որ մեկն է, ով ուղակի այսպես մտածել է եւ ասացին, որ բրոնզկով խփել է իր թևի վերևի մասին, ես նայ ճտո էլի, ու ծիծաղելի, այսինքն ինչ որ տրենդային բան են նույնիսկ փորձում դարձնել։ Վրաստանի վարչապետի հետ ես չեմ զարմանա, եթե Եվրոհանձնաժողովը այդպես է խոսել, այդպեսի մեսիջ է տարել, այդ նորմալ տոնայնությունն է իրանց երկրում, իրանց համար մենք երրորդ սորտ էլ չէ, երրորդ սորտ ենք, իրանց թվում է մեր ուշքը գնում է իրանց ՆԱՏՕ-ն ՄԱՏՕ-ը մտնելու համար եւ այլն, իրանց թվում է հիմա 2014 թիվն է եւ այլն, իսկ այդ երկրները բացատրում են, որ մենք կենսական խնդիրներ ենք լուծում, որովհետև այդ երկրները այդ գիծը պահելով, ինչքան կարելի է նեյտրալ պահելով, թույլ չտալով, որպեսզի Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները ավելի մասշտաբային պատերազմի վերածվան, ուղղակի հետ են պահում երրորդ համաշխարհայինի հնարավորությունը բուն արդեն Եվրոմիության տարածքում,
որին ամենն այդքան էլ դեմ չէր լինի, մի էլի է փորձել, մի քանի անգամ փորձել է, անգլո-ամերիկյան ես նկատի ունեմ, մենակ ամերիկան չէ, Մեծ Բրիտանիան նկատի ունեմ, Մեծ Բրիտանիան կցանկանա տեսնել թուլացող Ֆրանսիա, Գերմանիա, հետո հաջորդի Իտալիա, Իսպանիա, Նեդերլանդներ, ինչը նրանց հնարավորություն կտար, որ այս երկրները ուղղակիորեն կամ կախվածության մեջ ընկնեն անգլոսաքսոն աշխարհից իրենց բոլոր որոշումների կայացման դեպքում, որովհետև մենք ինչքան ենք խոսենք Եվրոմիություն եւ այլ գեղեցիկ կազմակերպություններ ժամանակակից աշխարհի ընկալմամբ, միևնույն է Անգլիայի տեսանկյունից առնվազն 300 տարվա թիրախավորված գործողությունները, նրանց պատմական կոնտեքստը, գեոքաղաքական նոր տարածքների որպես իրենց կենսական շահերի աշխարհագրական տիրույթ գրավելը, դա իրենց գործոնն է, իրենք գտնում են, որ իրենք քաղաքակրթություն են, ինչպես ասես, քաղաքակրթական պայքար է, իրենք ունեն հրաշալի փորձ, մի ուրա էս գիրք, շատ հետաքրքիր գիրք կա, որտեղ չալարեի կգարթայի, չեմ ալարում, բայց կարող ձեզ դարձնեմ, Carol Quigley-ի մասին է խոսքը, որ շատ հետաքրքիր բան է տվել քաղաքակրթության անգլո-ամերիկյան այսպես ընկալման մասին, ինչ է նշանակում քաղաքակրթությունը, ի՞նչ է делает քաղաքակրթություն для выживания своего, он делает экспансию. Ինքը եթե էքսպանսիա չարեց, ինքը կործանվում է, էքսպանսիան ինքը անում է, ինչքան կարա ավելի ճկուն դիրքորոշում ընդունելով որոշակի նոր երևույթների հանդեպ, որոնք ինստրումենտալ են տվյալ պահին լինում, ինքը թողնում է որոշ ինստրումենտալների կարծրացումը, որից հետո իրանց ինստիտուցիոնալիզացնում է ու դրանով ինքը ստանում է որոշակի ժամանակատարածքային առավելություն, այդ նավատրստվան քաղաքակրթական արժեք որպես դարձնելու եւ դա աշխարհին թելադրելու, այնպես որ ուզեն չուզեն պետություններ, հասարակություններ պետքա դրան հետևեն, ինչպես եղել է Անգլիայում գյուղատնտեսական հեղափոխությունը, ինչպես է վարում գյուղատնտեսությունը եւ դրա հետ կապված հարկատվությունը, հետո դրանից հետո արդյունաբերական հեղափոխությունը, հետո դրանից հետո արդեն ֆինանսական կապիտալի, ֆինանսական կապիտալիզմը եւ դրանից հետո արդեն կորպորատիվ կապիտալիզմը, եւ հիմա եկել հասել ենք այնպիսի ժամանակաշրջանին, սա Carol Quigley-ն շատ ավելի վաղուց է գրած եղել եւ ինքը ճիշտ է կանխագուշակել, այսինքն սկզբում ինչ որ ասած նավատրստվա է լինում, օրինակ արդյունաբերական հեղափոխությունից անցնել ֆինանսական կապիտալի դարաշրջան, այդտեղ էլ այն, որ սկզբում արդյունաբերականացվել են որոշ process-ներ, որովհետեւ պետքա երկաթգծեր կառուցվեն եւ այլն եւ այլն, եթե մինչեւ այդ բանկերը աշխատում են որպես այդ արդյունաբերողների ինչ գումարներ պահելու, խնամակայելու օբյեկտներ, ապա իրանք տեսան, որ այդ խնամակալության տակ դրված գումարը իրանք կարան ինվեստիցիաներ իրականացնելով, երկաթգծերի մեծ պրոյեկտներ իրականացնելու համար, որովհետև երկաթգծից արդեն կարևոր դարձավ արդյունաբերողների միջև ապրանքաշրջան առողջությունը ապահովելու համար, եւ դրան հավելվեց, որ երկաթգծերի կառուցումը դա այնպիսի հսկայածավալ ռեսուրս պահանջող երևույթ է, որ պետք է շատ մեծ գումար, որը 1 հոգու, 1 հարուստի, 2-3 հարուստի ձեռքին չի, եւ ռիսկերը շատ մեծ են, այսինքն ռիսկերից պահպանվելու երաշխիքի ապահովում է հարկավոր տարբեր ուժերի միջև, ըստ այդմ իրանք պետքա որոշակի շահ ունենան դրանից, այդտեղ սկսվեց արդեն բանկերի մտածելակերպը, որ իրենք նաեւ կարող են գործել որպես ինվեստիցիոն բանկեր, այսինքն ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք ֆինանսովի կապիտալը սկզբում պրոստը մասնակից է դառնում, հետո ֆինանսովի կապիտալը հարստանում է երկաթգծերի կառուցման եւ այլ process-ներով, այդ ընթացքը դա կոչվում է հենց expansion, օրինակ մեզ ցեղասպանել են, երբ որ որպեսի կառուցվի նաեւ այդ թվում նաեւ Բաղդադ-Բերլին երկաթգիծը, այսինքն արևմուտքը որպես այդպիսի քաղաքակրթական իմպերիա, արևմտյան իմպերիա, իսկ անգլո-ամերիկյան աշխարհը իրեն համարում այդ արևմտյան ցիվիլիզացիոն արժեքների կրողը, ինչի համար ինքը կոնֆլիկտի մեջ է մտնում Գերմանիայի, հետո Ֆրանսիայի, հետո մյուսների հետ, ինքը այդ էքսպանսիան պետք անի այդ նավատրստվայի միջոցով, ինքը եթե ինչ-որ մի նոր բան չունեցավ ասելու, որը ակնհայտ առավելություն է մյուսների հանդեպ, ինքը հասկանում է, որ ինքը կործանվելու է, ու Carol Quigley-ն տվել է շատ հետաքրքիր սահմանում, որ ինչ-որ մի բա այս ամեն ինչը վերջանում է, այսինքն դու ինստիտուցիոնալիզացրեցիր ինվեստիցիոն բանկիրներին, ինվեստիցիոն բանկիրները վերածվեցին կորպորատիվ կապիտալի, հիմա կորպորատիվ կապիտալը ուզում է պետությունը ուտի, ինքը ուզում է այդ մոնոկենտրոն աշխարհը ստեղծի, սա ինքը կանխատեսել է որպես ք
քաղաքագետ եւ պատմաբան։ Դրան ժամանակ ու ինքը ապացուցել է, ասել է, թե դուք որպես պետություն ուզում եք մնալ բանող, ճիշտ հասարակություն ունեցող եւ այլն, եւ չկործանվեք որպես այդպիսին, դուք պետքա դադարեք իմպերիա դառնալու մղումներից այդ նավատրստվան ունենալով։ Ու անգլոսաքսոն աշխարհի քաղաքակրթական աբսուրդը այնա, որ ինքը այդ էքսպանսիան եթե չարեց, ինքը մեռնում է։ Ինքը իմպերիա դարձավ, մեռնում է, էքսպանսիան չարեց, մեռնում է։ Ու իրանց համար շատ աբսուրդ է եղել, որ իր այդ նավատրստվան գալիս հակնում է Ռուսաստանին կամ Չինաստանին կամ Իրանին, ու ինքը հակառակ ապտակաստանում, այնպեսի հասարակությունից, ում ինքը իր պատմական կոնտեքստի տեսանկյունից վերծանում է որպես ավելի հետամնաց եւ անկարող սոցիում, բայց որը կարողանում է կազմակերպել այնպես, այսի իր հերթին այնպիսի ինստրումենտ ստեղծել իր իսկ կողմից ստեղծված ինստիտուցիոնալիզացված նավատրստվաների շնորհիվ, որ ինքը կարողանում է իր նոր ստեղծած ինստիտուտը առանց էքսպանսիա անելու, որտեղ ինքը արդեն իր տարածքում է, ուղակի իրան հետ ուղարկի իր բունը։ Այս դիլեմման իրանք չեն լուծել։ Հիմա այդ որակի քաղաքակրթական պայքարա գնում, ինչի՞ ես մի փոքր էս դիսկուրսը գնում, որովհետև այս կուլմինացիոն պահին թե աքսիոմատիկ քաղաքագիտության տեսանկյունից, թե գեոքաղաքական այդ էքսպանսիայի եւ ինչ-ինչ տեխնոլոգիական արդեն ցիֆրավիզացիայից են խոսում, ցիֆրավիզացիայից են կոմ աշխարհի կառավարման համակարգերի մասին են խոսում, մարդ հարարածը այս դարաշրջանի արդեն վերջի ինչպիսին է լինելու, թե կոնցեպտներ կարծոք մենք չենք զոմբիանում արհեստական բանականության չիպավորման այլ տեխնոլոգիաների կողմից մեզ ավելի վերահսկելի կառավարելի մեր թվով եւ որակով, քանակի եւ որակի տեսանկյունից նման հասարակություն, որպեսի այդ կապիտալը կարողանա ավելի դերևս ինստրումենտալ էտապում գտնվող թվայնացման արհեստական բանականության զարգացման process-ներում նորից գերակայող դառնա, ինստիտուցիոնալիզացվի եւ շարունակի իշխել մեզ արդեն Օրվելյան համակարգով կամ իմ ամենասիրած ավելի ես սիրում Զամյատինի մի այդ իր ինքը շատ ավելի քիչ է գրել, ավելի կարճ է գրել ու ավելի խիտ է գրել եւ բովանդակային եւ ավելի ինստիտուցիոնալ, այսինքն իրանք իշխելու խնդիր ունեն։ Այդ տեսանկյունից էքսպանսիայի իրանք համար միանգամայն լեգիտիմ է, անկախ նրանից իրանք ինչ որակի, ինչ գույնի, գեղեցիկ, չգիտեմ, там rainbow ինչպես ասած, ծիածանի բոլոր գույներով ժողովրդաբարություններից, ազատություններից, իրավունքներից եւ այլնից խոսար, որը ոչ այլ ինչ է, եթե ոչ an illusion of having power, իլյուզիա է, որ մարդը ունի ինչ որ այդպիսի ուժ եւ այլ, դարձա այնպես դեմոկրատի համար այս ամեն ինչը արվում եւ այլն, իր համար արդարացվածը ինչքան է այնպես ծիածանագույն բաներ քարոզի, ինքը կարա գա ու սպանի, ու իրանց Ջեյմս Բոնդը չէ, դա ամենա այնպես ինստիտուցիոնալիզացված քարոզչա մեքենան, it's an agent to the crown with a license to kill, գահի գործակալ, որը լիցենզիա ունի սպանելու, ասենք որտե ուզի ինչ ուզի, ու ընդհանրապես առ պատերազմի ժամանակ թեմա է եղել ԱՄՆ-ը ոնց է իրավունք տալիս իր հատուկ ծառայություններին սպանել այլ լիդերների այս երկրներում, դա միանգամայն անգլիական է, դա նոր չի, անգլիան առհասարակ անգլիական գահը ունի ուժ երկրների ղեկավարներ տարատեսակ ձևերով քցելու, լիքը բաներ խոստանալու, ոսկին տանելու, եւ հետո քցելու, Գիլիկեից սկսած Նիկոլայ II-ով վերջացրած Գորբաչովով, Ելցինով, դրա համար լիքը թագեր կա Գանձարանում, то իր տեսանկյունից այսպիսի լիդերները, որ հիմա ինչ որ ատպոր են տալիս, ինքը երբ որ այլ բոլոր մեթոդները այսինքն փորձել է արդեն, եւ ռեսուրս չունի, ժամանակա տարածքային ռեսուրս չունի, որտեղ իր երկրի ներսում արդեն մենք այսօր լսում ենք լիշտունակը պետքա հրաժարական տա, տորիները կատաստրոֆիկ վիճակում են գտնվում, լեյբորիստները շատ հնարավոր է շահեն, բայց իրականում լիդիրու այդ ֆարաժ Փարաժը իր տակը վերցնելու սախ կոնսերվատորներին, то есть թորիները դվայնոյ լուզեր են դառնալու, էլ իրանք համ իրանց էլեկտորատին են կորցնելու, համ էլ լեյբորիստները հաղթելու են, բայց լեյբորիստները ելնելու են փարաժի կոնտրոլի տակ արդեն, փարաժն առնել իրանց ընդդիմություն, իրանք արդեն գտնվում են քաղաքական ճգնաժամի պայմաններում, որը բնականաբար պայմանավորված է տնտեսական ֆինանսական ճգնաժամով, նույն ԱՄՆ հասարակության մասին, որը ստեղծում է նաև արժեքային կրիզիս, ինչը իր հերթին առաջացնում է աչակողմյան եւ ցենտրիստա աչակողմյան կուսակցությունների աճ բոլոր այդ երկրներում, դա էլ է իրանց արսենալի մեջ, այս ահավոր ձևին հիշացնում է ինչ որ Գերմանիա 30-ականների, ես ատելով ատում եմ աչակողմյանների աճը պատրիոտիզմի եսպես բանի տակ, օրինակ այդ նույն Նիդերլանդների երթ Wilders, իրան ես քանի տարի է հետևում եմ, ուղղակի ցենց չգիտեմ, էլ քարապուսի գլուխ հակա իսլամիստ, իր ինչու՞ ինքը իսլամ չի հասկանում ակնհայտորեն, բայց ինքը շատ այսպես օգտագործելի ապուշա, ու ինչու՞ ի տարբերություն ձախակողմյանների ու ցենտրիստա ձախակողմյանների,
աչակողմ են եւ ցենտրիստ աչակողմանները Եվրոմիության, իսկ այնտեղ Եվրոպարլամենտի ընտրություններ են գնալու, որոնք նաեւ կանխորոշելու են այդ երկրներում ճշգամտություններ ալնելու եւ Եվրոհանձնաժողովը ինչ ուղղություն է վերցնելու։ Իրանց հիմնական կամփեյնները նրանք են, որ իրանք ուզում են Եվրոմիության գործադիր իշխանության որոշակի լիազորություններ կրճատեն, փոքրացնեն, այլ դիրքորոշումներ, իրանք ավելի բաժանված են արտաքին քաղաքականության հարցերում, քան ձախակողմյանները։ Այնտեղ մի մաս կա Ուկրաինայի կողմից, մի մաս կա Ռուսաստանի կողմից, որտեղ իրանք խարոշտությունը կատարվում է երկրի սուվերենությունը վերականգնելու, այս Եվրոմիությունը շատ ված պրոյեկտ էր, այս կոմենկոմ էլի եղելա, որ Եվրոպայի քարուք հանդրնելու կամ քաոսի մատնվելու պայմաններում ԱՄՆ էկոնոմիկան տնտեսությունը գնալիս է առաջ գնացել, ինքը ավելի ագրեսիվ է, ինքը ավելի առաջ է նայում, ավելի մեծ անխղճությամբ, քան որևէ այլ մեկը, տենց ոնց աղանդավոր եղել են այնտեղ գնացածները, տենց աղանդավոր անասուն էլ մնացել են, աղանդավորները անխիղճ դեբիլ կենթաններ են, շատ ագրեսիվ, եւ աղանդավորի էս դզիլ էլի են, որ ցենց կպծրած են լնում, ուց կպծրած ձևով իրանք ուզում են իրանք այդ դեդոլարիզացման process-ը կասեցնեն, ուժեղացնեն, իրանք թելադրանքի տակ գցեն, ինչքան հնարավոր է ավելի մեծ աշխարհագրական տարածքներ, բայց կրկին պատմության մեջ այս էտապում, ոնց որ իրանց մոտ այդ էքսպանսիան տենց պատմական կոնտեքստում լինում երկար եւ հաջորդական, այնպես էլ Չինաստան, Իրան եւ Ռուսաստանի հակադարձությունը, ինչի համար եւ իրանք դիմում են այդ նույն սպառնալիքի տակ կյանքից զրկվելու, գտնումա թե Ռուսաստանի առաջնորդությունը, թե Չինաստանի, թե Իրանի, եւ արևմուտքը իր ռեսուրսը, անգլոսաքսոն աշխարհը իր ռեսուրսը կարողացել է օգտագործի ամենատարբեր ստվերային միջոցներով, իրանք այդքան էլ հանրային չեն, ստվերային մեխանիզմները միայն հատուկ ծառայությունների աշխատանքին չի վերաբերում, ինքը հենց այդ կորպորատիվ կապիտալիզմի քարոշչատարեր, ցանցային օղակներ, կազմակերպություններ, տարբեր ինտերեսների շուրջ դավանաբանականից սկսած արդյունաբերականով կապիտալի իրանց սիրած տեսակի նախընտրանքով ավարտված, այդպիսի խմբերով իրանք իրանց կենսական շահերի քարոշչությունն են ապահովում որոշակի երկրների շրջանակներում, ու դա երբեք շատ հազվադեպ է, որ մամուլով արծարծվում, կամ առավելյալ ասենք դրա մասին վավերագրական ֆիլմ կամ ինչ-որ իրական ֆիլմը նկարվում, միշտ այնպես կոդավորված, թաքնված։ Sorry երկար պատասխանի համար, բայց սա նշանակում է իրանք ռեսուրսը քիչ է ժամանակատարածքային, եւ մնացած մեթոդները փորձել են, անցնում են դրան, ինչը նշանն է, որ էսկալացիա կլինի բոլոր ճակատներով, ու անհնար է այս պահին ասել աշխարհագրական ինչպիսի տերիտորիալ, ինչպիսի տարածք այդ էսկալացիան կունենա։ Բայց եկեք մի բան էլ մատնենք, որ սենց արժեհամակարգային փոփոխություններ է մարդկանց մեջ, ու դաժե իրանք որ մտածում են երևի այս տեխնոլոգիական դարում մարդկանց մանիպուլացնել, ինֆոգողանալ, եսին վրեն ազդել ավելի հեշտ կլինի, բայց մարդկանց ինչ-որ գիտակցական ուրիշ վիճակ է փոխվել, մարդիկ ապրումակցում են իրար, ավելի շուտ անկապ տեղը գնալ թրթվել, որևէ մեկը չի ուզում ինչ-որ հորինովի արժեքների համար, էլի արդյոք կկարողանան իրանք մարդականակով կամ բաժշկա ստանան անելու համար այն գործողությունները, որ ուզում են անեն, թե հակառակ իրանց այդ օջիվնի նովի միրը կարողանան մարդկանց վրա ծախեն, թե չէ, ես էլ է հարց։ Իրենք եթե չեն կարողանում, իրենք փորձում են այլ մեխանիզմներ, նույն Վիետնամի պատերազմը, որ այդքան անցանկալի էր ամերիկյան հասարակության կողմից եւ այդքան մեծ եւ իրական ճնշում էր իրականացնում ոչ միայն ԱՄՆ իշխանությունների դեմ, այլ ուղղակի դա տեղի էր ունենում այնպիսի աշխարհում, որը երկրորդ համաշխարհայինից նոր էր դուրս եկել, ու ինքը ոնց են ասում, it was considering it as a given, ոնց է հայերեն, իրա համար այդ հստակ էր, այսպես ասեմ, բայց ինքը ավելի ուրիշ իմաստ ունի անգլերենում, որ այդքան միլիոնավոր մարդասպանություններից հետո մարդիկ չունեն որևէ այլ բան անելու, քան իրար սիրեն, իրար պաշտպանեն, երկրագնդի ցանկացած որևէ անկյունում ապրելիս որ լինեն։ Բայց սառը պատերազմը նրանով էր սառը պատերազմ, եւ դա սկսվել է արևմուտքի կողմից, եւ դա սկսվել է այդ անգլոսաքսոն աշխարհի այդ կտծրած խորքային առումով դավանաբանական գաղափարական ցելերից բխած էս էքսպանսիայի բզիկներից ելնելով։ Իրանք ներթափանցել են այդ ցուցարարների շարքին, որտեղ իրանք արդեն գլոբալ ինչ-որ սպառնալիքներ են ներկայացնում, ու այդ էպոխայի ամենակուլմինացիոն պահը, երբ որ Քենեդին իր այդ ճառը հայտարարում է, որ այս աշխարհը իշխում են ծածուկ խմբեր, շատ հզոր մարդկանց, զորավոր ուժերի կողմից, ովքեր իրար մեջ
they are in conspiracy together. Իրանք դավադրում են շատ մեծ ու հակամարտկային ինչ որ մի բան։ Ինքը լինելով էլիտայի մաս մտածելա, որ ինքը կարա էս ասի ու միաժամանակ փրկի էլիտայինը եւ աշխարհին էլ։ Ամերիկացիները այդպես են իրենց պոզիցիան երևույթանում, իրանք հպարտանում են իրենց ամերիկյան հեղափոխությամբ, ընդդեմ նաեւ անգլիական գահի, բայց էլիտան դա նրան չներեց։ Այ այդ նույն էլիտան եւ ես ասեմ Քարոլ Քվիգլին էլ չներեց, որ ինքը դա բացահայտել էր, ընդ որում Քարոլ Քվիգլին տարբերություն Ռիչարդ Միլզի շատ շատ թափուկ էր մտածել թեմային, որովհետեւ Ռիչարդ Միլզն էլ էլիտայի անելով գիտնականների այդպես բացահայտումներ անելով, որ Ռիչարդ Միլզը Բելի Վարատնիչոկի հեղինակն էր, որը նաև գիրքեր գրել, որտեղ ինքը ներկայացրել էր ինչպես է աշխարհը կառավարվում։ Քարոլ Քվիգլիի գիրքը կոչվում է Tragedy and Hope, եւ նույնիսկ Քլինտոնն իրանից ցիտատ արել, բայց էլիտան այդ էլիտան, ում իրանք բացահայտել են ու իրանց իշխանության իրականացման ձևերն են եւ մեխանիզմներն են ունիսկ բացատրել, երբեք իրանց դա չներեց, որովհետեւ ասին մենք ես էլիտայինք սարքել, իսկ մեզ վառում ես, այսպես ասած։ Միլզը 4 հատ ինֆարկտից մեռա, որովհետև ամեն տեղից իրան փակեցին, մեկուսացրեցին, ոչ միտեղ չէր կարում խոսար եւ այլն, բայց ինքը որպես գրող հայտնի էր ու իր գիրքը այնքան էր հայտնի դարձել, որ middle class-ը ինքապատկացել էր, որ միջին խավը, ունևոր միջին խավը, որևէ ազդեցություն չունի քաղաքական process-ների մասին, գիտական մեթոդներ օգտագործելով ապացուցել էր, որ գոյություն չունի ժողովրդավարական մեխանիզմներով ժողովրդի իշխանության իրացման մեթոդաբանություն։ Ինքը էս ապացուցել էր, այսինքն այդ քո ասած մարդկային արժանինքները եւ այլն ամերիկացիները ընդունում են այսպես գլոբալ առումով, ու իրանք ուզեցել են այդ փոխեն։ Այս դեպքում ի՞նչ է անում ամերիկյան իշխանությունը, նույն Bush senior-ի բանով, չէ՞, իրանք ներթափանցում են իրանց շարքեր, իսկ սերիալներ են նկարել, իրանք ստեղծում են աղանդներ, իրանք մտնում են այդ տրենդի մեջ, որ ասում են ձերքը, որ չես կարա կոտրես, դնում ես գլխի, տենց որ ինքը սկսում է քո գլուխը շոյել, ինքը սկսում է քեզ ծառայել։ Այդ ռեսուրսը իրանք ունեն, դրա համար այդ ռեսուրսը չափազանց խորամանկ է, հմուտը փորձվածը, դրանով է պայմանավորված Իրանի նման պահվածքը, դրանով պետք է ավելի պայմանավորվի ռուսական էլիտայի պահվածքը, ինքը պետք է շատ ավելի խորքային եւ դավանաբանական առումով հասկանա ինքն իրան, ես ով եմ, ինչ եմ ուզում, որպեսի կարողանա նման ուժի դեմ դիմակայել, որովհետեւ նման ուժի էքսպանսիան այդ իրա որպես ասեմ գազանա, այդ իրա էությունն է, ինքը պետք է այդ էքսպանսիան անի։ Արդեն թե մարդիկ ինչ էմպաթիա ունենան, մարդիկ որևէ դարում չեն ուզեցել պատերազմ գնալ, այնպես չկա որ մարդը արտանանում այն ճոկուն, ուզում է գնա պատերազմ մեկի դեմ, ինչ որ մեկը ստեղծում այն պայմանները, որով պատերազմը դառնում անխուսափելի։ Ատոմային միջուկի էներգիայի բացահայտումը ոչ թե խթանում է, որպեսի մարդկանց ձրի մաչելի էլեկտրաէներգիա տրվի հավասար տնտեսական շուկայական պայմաններ ստեղծելու բարգավաճելու համար, այլ ստեղծվի ատոմային ռում, որով դու սովետական միությանը սպառնում ես Ճապոնիայի երկու հատ խեղճուկրակ քաղը գմփցնելով ու մարդ սպանելով։ Այդ իրան նյուտրոնն է, այդ նյուտրոնի դեմ պետքա գնաս շատ ավելի մարդասիրական գաղափարախոսության, որը այդ քո ասած էմպաթիա արտահայտող, պատերազմը չցանկացող մարդկանց միաբանում է իրար։ Ոչ թե իրան կոմունիստներ են, դրա համար գնացին ֆաշիզմի դեմ կռվեցին, մեր պապերը դեբիլ չէին, դենք շատ ակնհայտ է եղել այդ մոնստրը, այդ ահավոր բանակը, որը անգլիական գահն է ծնել, իրանք թույլ են տվել, որ դա լինի, մը փորձում են վրաներից մաքրային բան, բայց Հիտլերը իրան ստեղծագործությունն է, որը նաև Գերմանիային թուլացնելու համար էր ստեղծված։ Այսինքն իրանք իրանց գործողություններից հետո իրանց ստեղծած մոնստրը, քանի հոգու գլուխ կուտի, ոնց որ Նիկոլը մեր գլուխն է կերել ու շարունակում է ուտել, իրանց վեճ չի, իրանք կարան ընդդիմությունել առնեն, իրանք կարան իշխանությունել առնեն, որտեղ իրանց գեոքաղաքական խաղը ավելի մեծ մասշտաբով է գծած, ինքը այդ էքսպանսիան չարեց, այդ դևիկը մեռնում, ինքը սատկում է։ Ու հիմա այդ կուլմինացիոն պահնա, դրա համար այդ որ էմպաթիա եւ այլն, քրիստոնեությունն էլ, իսլամն էլ, իրանք ասել են, որ այդ ժամանակը գալու է, որտեղ մարդկայինը բախվելու է ոչ մարդկայինի հետ, այսինքն այս նույն զադաչան աղել է երկրորդ համաշխարհային, չէ՞։ Ինչպիսին էլ որ լինեն պայմանները, դու ամեն դեպքում պետք է ամեն ջան գործադրես, որ մարդ մնաս, ու դա դառնում է արդեն ամեն օր դա ծանրացող խնդիր է դառնում աշխարհի ամենատարբեր ազգերի, քաղաքացիների, երկրների բնակիչների համար, որտեղ արտանանում ես, այն որ ցենց ուզում ես փոքը մարդ մնաս, ուզում ես քեզ հագիստ թողնեն։ Բայց այս աշխարհը տիրում են այնպիսի մարդիկ, ում պետք է դա, որ հետո ինչ որ ցենց չմոտ ինչ որ ցենց իրանք շտապում են ինչ որտեղ գրան, չոքտի պերիոդը գնան, ինչ որ չգիտեմ ինչ անան, ու սաղս խոսանք նույն լեզուն, նույն եսիմինչը։ So մենք չենք կանխորոշում,
ոնց այդ պատերազմը գալիս, բայց բոլոր հասարակություններում ոտքի են կանգնում, բողոքում են, պայքարում են, հիմա մենք, ես շատ նեգատիվ եմ վերաբերում այն ամեն ինչին հիմա տեղի ունենում, համար այդ կատաստրոֆիկ համաշխարհային պատերազմ կլինի, սարսափելի կլինի ուղղակի, համար ես չեմ համաձայնվում իմ են Հայաստանում բնակվող կամ այլ հայրենակիցների հետ, ովքեր շատ միատար ու փակ ձևով են դիտարկում կամ նկարագրում Ռուսաստանը կամ Արևմուտքը, մի քիչ ավելի բարդա ու ավելի ցանցային այն, ինչ որ տեղի ունենում, ու համ բարիներ կան, համ չարեր կան, կարևորը բարու կողմը մենք պետք է գտնվենք, իսկ դա մեզ տրվել է որպես քրիստոնյա ազգ, որպես ավանդ և առաքելություն մեր ուսերին դրված, դրա համար ես այսքան պահանջկոտ եմ ընդդիմության հանդեպ, ես ուզում եմ, որ մեր ազգային քրիստոնյա նկարագիրը անհերքելի լինի և իր մեջ ուժ և խորիմաստություն ունենա այնքան, որ մենք մյուսներին սովորացնենք ճիշտը որն է, ու ոչ մի նիկոլիզմ մեր շարքերում գոյություն չունենա։ Sorry, երկար պատասխանի համար, ներողություն, խնդրեմ։ Շնորհակալություն, ասպիրի սոքարություն, միշտ հետաքրքիր է։ Հա, մերսի շատ։ Գոհար ջան, դուք սպասել եք, Աստղիկ ջան, դուք էլ եք սպասել, խնդրում եմ ձեզնից որևէ մեկը, որ բարձրախոսը կմիացնի, խնդրեմ։ Анна Джан, вопрос. Нам кажется, что Сарфазан, дойдя до Еревана, встал перед фактом оппозиции, борется с этим как может. Нам кажется, что он не ожидал всей этой порнографии. Как ты думаешь? Я точно так же думаю, я об этом выразилась. Прошу прощения, если до меня был этот вопрос. Нет, не было этого вопроса. Сам Джан, когда разворушен Батасхан, до Еревиарта, Венацелес, Байц... ես ընդդիմությանը ոչ թե քննադատում եմ, այլ ես իրենց օգնում եմ շատ, երբեմն ինքս հարվածի տակ եմ ընկնում դրանից, բոլորի կողմից, թե իրենց չսիրողների կողմից, թե իրենց հետևորդների կողմից, բայց այդ ինձ բավական հետաքրքիր չի, որովհետև ճիշտը արմատական ձևով մեր ազգային շահերը ներկայացնելն է, իրենց ամեն մի զիջում ստիպելա այնպիսի իրականություն, որի պայմաններում դու դեռ ավելի արմատական պետք է հանդես գաս, առանց աջ կողմ ընկնելու, առանց ձախ կողմ ընկնելու, դրա համար քրիստոնեությունը դա ամենամեծ արժեքն է, որ մենք որպես ազգ ունենք, չի կարելի ջրիկացնել որևէ բան, ասենք այդ չորրորդ իշխանության հրագրողի գրածը ուղղակի սենց իմ համար աններելի բան է, անվանել եկեղեցին պոպուլիստ, իբր պոպուլիզմի փորձ ունեցող չի կարելի տակ։ Մյուսը, որ հա, ես գտնում եմ, որ օպոզիցիոնի պորնոգրաֆիա կա, ինքը տեսել է, բայց ես չեմ կարծում, որ այդ նորություն է իր համար, ու ով որ առաջնորդում է, ցավոք սրտի ինքը տանում այդ բրեմեն, որտեղ ինքը պետք է շատ զգուշորեն ընտրի, թե ով ինչ պետք է ասի, ինչ պետք է ընտրի, շատ բան էլ պահանջել են, որ մի կողմից չես ուզում, բայց մյուս կողմից էլ այսքան տարի անցել, որ ամեն մի նշան տնային աշխատանք առած չլինելու, ուղղակի մոտ բան առաջացնում, որ իրավունք չունեք սխալվելու, եթե թուրքը քայլ գալիս վերցնում է այն ինչը, որ ինքը համարում է իր համար ճիշտ, առանց սխալներ թույլ տալու, դու բաբշե սխալ թույլ տալու տեղ չունես, դու հասկանալն ու դու պետք է այդ սխալ հասկացած ու առած դրած լինեիր, մարդկանց մոտ այսքան հարցեր չլիներ, ու դու ստիպված չլիներ, դու ինքը դա չի անում, բայց թայֆեքը մարդկանց ասում են, «Էս մի ասա, սենց մի ասա, սենց մի գրի, սախ սենց, սախ սենց», չի կարի նիկոլիզմի տրվել, մարդկանց հետ խոսելա պետք, իսկ այդ շանսը իրանք ունեցել են ես իմ քանի տարի արդեն, ցա ճիշտը հիմա այդ ամեն ինչը իրականացնելն է։ Անահի ջան, այս ինչ լավ կոմենտ եք գրել Բենի Գանցի պատասխանի տակ, «Օնիկ դու ես»? Հա, բայց ինքը բան տվեց, հրաժարական տվել է, ամենայն հավանականությամբ Բենի Գանցի հրաժարականի մասին եք հարց տալիս, Նետանյահուի կառավարությունը ստիպված է լինելու ընտրություններ հայտարարել, այդ մասին արդեն հույսերը հայտնել Յայր Լապիդը, օպոզիցիոն առաջնորդը, որը շատ բարձր ռեյտինգ ունի հասարակության կողմից, ինքը 5 տարի շարունակ ցուցարարների պայքարը Նետանյահուի բավականին կոռումպացված համակարգի դեմ շատ սիստեմիկ կերպով ա տանում, արդյունավետ կերպով,
եւ չի ընկճվում անգամ պատերազմի պայմաններում, շատ ավելի բարձր քաղաքական գիտակցություն են դրսևորում, որպես այդպիսին իրենց ընդդիմադիր դաշտը, ինչպես նաեւ չափավոր քարոշչական գիծ տանող ուժերը, հանրային գործիչները եւ այլն, ամենաբարդ, ամենածանր պայմաններում եւ պաղեստինցիների հետ որոշակի գործարքի պատրաստ են իրենք, ու կարծում եմ պետք է որ ընտրություններ, հա, վայ, մերսի Սամ ջան, որ լսում եք, մերսի, մերսի, գզել մերսի, ես գտնում եմ, թե մեկ առաջնորդը, ասածս նայա, ինքը պետք է ընտրի ով է իր կողքը կանգնում, օքեյ, դրա համար ես դու առաջնորդ, դու պետք է իմանաս ով է, ու քո մասին որևէ մեկը չպետք է ասի, որ դու այսինչին ես, մարդիկ էտ են ուզում, պարու սլով պրավիբրիվ ես, էտ ռիզուլտատը Ֆրանսիի, պտաժդիցի ես չէ սպսում ադրիով, կներեք ես արդեն սկսել եմ ակնուց հնքնել, ուրեմն, Ռասամբլեման Նասիոնալ, էքստրեմ դրուատ, օքեյ, այսինքն ծայրահեղ աչը, լեմոնդից բան են ուղարկել, վիճակագրություն, եվրոպական ընտրություններին ընդառաջ 2024 թվականի, Ռասամբլեման Նասիոնալ, ուրեմն ծայրահեղ աչակողմյան ուժը 31.5% է, Սանտրիստ լիվերո ցենտրիստները եւ լիբերալները 15.2%, սոցիալ-դեմոկրատ, սոցիալ-դեմոկրատները 14%, արմատական ձախը 8.7%, պահպանողականները 7.2%, այսինքն պահպանողականները կապի շերտից տեղից ուշիմ բրծավ թեման։ Համարյա նույն պատկերն է մնացած երկրներում, ես սա չեմ դրական չեմ համարում, ոչ է դեմոկրատներն են աչքիս լույսը, ընդհանուր քաղաքական ճգնաժամ է աշխարում, պայմանավորված այդ մյուս գեոքաղաքական նախադրյալներով, քաղաքակրթական պայքարի նախադրյալներով, ու այն ինչպես են սրանց նախորդող իշխանությունները իրենց պահել, այդ գունավոր զառազան արաբական գարուն, հետո Ուկրաինա գարուն չէր դա, չգիտեմ ինչ էր, չգիտեմ դու ոնց կարաս, ես իմ քանի միլիոն մարդկանց սպանվելը, մորթվելը, թաղստական դառնալը ներկայացնես որպես գարուն, ոնց որ Հայաստանին է, բա ձերքերով մենք արեցինք համերաշխ, ինքնաբուխ, զնգուշն է ինքնաբուխարը, շլվարի ցեպը դաժե դու չես էլի քաշում, դե արի մի ասականի կտա ասում, որ դեից ոնց քաշես եւ այլն, անասունի մեկը կա, կոյ ինքնաբուխ է, այդ ապուշությունները իրանց թված, որ իրանք այդ կարան անեն, բայց մյուս կողմից են, որ հելում ասում են, բաթո Ռուսաստանային ժամանակ մի բան ուներ 2014-ին, չինացի քի թողեմ, որ այսօր իրանք են, այս չի դեմ էլ ինչ են մարդիկ այս կարծրացած ձևով մտածում, նո որովհետև մամուլը աշխարհի գտնվում է, մի քանի հին մարդու ձեռն է գտնվում, նարատիվը կորպորատիվ կապիտալիստներն են այսպես ասած թելադրում, դրա համար դա ստուպիզմ է տիրում աչու ձախ, որովհետև աշխարհի 90-ականներից հետո ամենաքիչը տենց մի 10 տարի ոչ թե ձևով այլ բովանդակությամբ ուզեցել է всё-таки խաղաղության աշխարհ ստեղծի, ինտեգրացիայի աշխարհ ստեղծի, տնտեսական աճի, ու դրուք ամերիկացիները հասկացել են, որ հավասար պայմաններում իրանց տնտեսությունը այդքան էլ շանսեր չունի, ու սառը պատերազմը առհասարակ իրանք էլ սարքել են Գորբաչով, ծնել են, եւ Գորբաչովան նման էլեմենտներ թե Իրանում կային հանձին ռեֆորմիստների եւ Չինաստանում կային հանձին որոշ գործիչների, ովքեր Քլինտոնի հետ որոշակի գործարքի գնացին սովետի վերացման հետևանքով, որովհետեւ իրանք ուրիշ ճարչ ունեին, եւ որոշ պա այդ լիբերալ դեմոկրատական նարատիվը ազատ շուկայական պայմաններ ստեղծելու մոտիվով իբրև թե գործում էր, ԽՍՀՄ-ը քանդեցին, որովհետեւ տնտեսական համակարգ որպես կապիտալիզմը կրկին կորուստներ էր կրում, այդ արհեստական դեֆիցիտը ստեղծեցին, բլա բլա բլա, մեզ սաղի սովամահության պատերազմների եւ այլն, սովորաբար նման տրանսֆերների ժամանակ անպայման կոնֆլիկտներ են լինում, իրանք այդ կոնֆլիկտները մենեջ անելուց ավելի շատ իրանք գեոքաղաքական շահերի կենսական այսպես տարածքներում մանևրելու հնարավորություններ են ձեռք բերում, ինչը իրանք համար համարվում է ռեսուրս, բայց նույնիսկ այդ պայմաններով իրանք հասկացան, որ աջող վիշապը գլոբալ տնտեսության ու Չինաստաննա ոչ մի բանով չես կանգնացնի, եւ այնտեղ էլ հմուտ առաջնորդներ են, իրանք ամբողջ ինստիտուտ ստեղծեցին, որ ոնց անեն, որ սովետի պես աշխություն չանեն, ու ըստ այդմ ճիշտ գործեցին, եւ այդ պահին արդեն որ սիրուն պուպուշ ժպիտով հիհի հահա Ելցին, Քլինտոն կամ Բուշը եկավ Պուտինի աչքերի մեջ նայեց ու տեսավ իր հոգին, ինչ որ չգիտեմ այս բաները, արդեն այդ ռեսուրսը ավարտվեց բարյացակամության, եւ արևմուտքը
այսպես ասած շորերը հանեց եւ մենք տեսանք ինքը տգլոր իշքան գեշա էլի ու շատ գեշա ու ինքը սկսեց ասել որ ոբշեմ դուք այդքան էլ դեմոկրատ չեք քանի ԽՍՀՄ-ներ ու աթեիզմեր իրանք ասում էին յախ զզվանքներ ոչ աստծո եք հավատում ոչ բան հետո բոլորը սկսեցին եկեղեցին վերականգնվեց եւ այլն իրանք ասին յախ քես ինչ կոնսերվատիվն եք յախ ձեր ուղղափառությունը յախ ձեր չգիտեմ ինչը մենք ուզում ենք նեոլիբերալիզմ բոլորը պետք է լինեն գունավոր ընտանիքներ չլինեն ապրեն մենակ բլա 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 ասած բան գաղափարական ինչ որ պատճառաբանություններ որպեսի իրանք պատճառաբանեն այն կատաստրոֆան որտեղ իրանք չպետք է իրավիճակի վերջում հայտնվեմ որպես ոչ դոմինանտ գաղութատիրական բոլոր իրենց մանևրերից զրկված դեդոլարիզացված հասարակություններ գլոբալ առումով դեդոլարիզացված իրենց քուչի մեջ իրենք կարան հենց դոլարով կոնֆետ առնեն նա համար սկսվեց այս զարազնի իրավիճակը ձախակողմյանները սկիզբ տվեցին դրան, դա սկիզբ տվեց չհիմնավորված հսկայական իմիգրացիոն ալիքների, որը եւս ԱՄՆ օգտագործեց Եվրոպայի դեմ նրանց հարկադրելով որոշ պայմանների, որտեղ եվրոպական տնտեսությունը եւ նոր ստեղծված եւ հզոր եվրոն սկսեց թուլանան, հետո անցան արդեն Գերմանիայի թուլացմանը, հետո Մեծ Բրիտանիայի դուրսբերումը, դուրսբերումը հետո Գերմանիայի թուլացումը, ու այս ձևերով ավտոմատ աչակողմյան կուսակցությունները ստանում են առավելություն որտեղ հասարակությունը սկսում է ռեակցիա տալ արդեն իր դատարկող գրպանի պայմաններում չպատերազմելու հավակնություններով ու մենք կտեսնենք ներ էլիտար պայքար Եվրոմիության ներսում, հետո կտեսնենք միջ էլիտար պայքար Ատլանտյան օվկիանոսի երկու ափերում հսկայական բարդ process-ներ են տեղի ունենում եւ մենք կտեսնենք Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը ինչպես են փորձում դրան դիմակայել ու չգիտեմ ինչ հրաշք պետք է լինի, որ այս ամեն ինչը միան շատ անասուն զզվելի պատերազմ չլինի, որ մենք էտել էլի մեր ապրած կյանքի աղետների պոլկայի վրա չավելացնենք, ինչ ասես չենք տեսել, մնում էր համաշխարհային պատերազմը, բայց եթե մեր տատիներն ու պապիները կարացել են երկու համաշխարհային պատերազմից պատվով արժանապատվությամբ դուրս գալ, մենք պարտավոր ենք իրանց գործը անմահացնել։ Մի բան էլ մեր թողնելին մի բան թողնել։ Okay, the Labour Party is closest it has ever been to winning the election, hence they've turned on him. Yeah. Ահա, բայց նորմալ է, իրանք պետք է սունակի դեմ լեյբորիստները։ Իրանց ախ բազարը էտա։ Okay, Արմինե Եսայան ջան, դուք եք ձերք բարձրացրել, ձեր բարձրախոսը միացրած է, բայց աստղիկներ ձեզնից առաջ։ Վարգյան Աստղիկ Ղումաշյան, Սյուզաննա, Գոհար, Կարինե, ում բարձրախոսը միացրած է, խնդրում եմ խոսեք։ Բարև ձեզ 18 թվականից սկսած ստրեսի մեջ եմ մինչև հիմա, ահա որ ստրեսի, ինչ ես կարծում հիմա այս պահը, գեոպոլիտիկ այդ ամբողջ այդ սիտուացիան մեր համար բարենպաստա, թե այդքան են ոչ, աշխարհի գեոպոլիտիկ, այդ աշխարհի խաղերի մեջ, խաղերի այս երրորդ շրջանում, այդ մենք այս պահին, ճիշտ ասած, կշահենք, այսինքն ճիշտ է վաղուց պետք է լներ, կշահենք։ Մենք չենք շահի, եթե այս տարականը մնա իշխանության, հաստատ մենք կմեռնենք, կբնաջնջվենք։ Տարական վաղուց պիտի սատկեր։ Այո, համաձայնեմ, իմ ամբողջ լայվը այդ մասին ա եղել, արդեն խոսել եմ, բայց մենք պարտավոր ենք այս ժամանակահատվածը մենք պետք է օգտագործենք իշահմեզ։ Այսինքն, իզուր չէ, որ նման ժամանակները չինացիները անվանում են հնարավորությունների ժամանակ, բայց մենք պետք է ստեղծենք այդ հնարավորություններից օգտվելու մեխանիզմներ մեր երկրի ներսում։ Հիմա մեր երկրի ներսում թրքական եւ թրքացման չարաբաստիկ process է, որը մենք պարտավոր ենք դիմակայել եւ պարտավոր ենք ճիշտ անվստահություն հայտնելով ազգային շահերի շուրջ ձևավորված իշխանությունով դիմակայել
պատվով օգտվելով մեր ամբողջ Սփյուռքի մեզ դաշնակից բոլոր պետությունների հնարավորություններից եւ մենք պետք է ճիշտ մեխանիզմներով հարկադրենք, որ մեզ բարեկամ երկրները մեզ հետ ինչպիսի վերաբերմունք պետք է դրսևորեն եւ ինչ ձևերով։ So, ես կամ գտնում, որ սա աղետ է, սա չգիտեմ, աղետ է, երբ որ դու հերիք չի չես կրվում, դու դեռ առանց կրվելու ես ամեն ինչ տալիս։ Աղետը մեր երկրի գլխին նստած է, աղետը դա է։ Դրան հեռացնելու դեպքում աղետը կհաղթահարենք, կհաղթահարենք ամեն ինչ։ Համոզված եմ։ Շնորհակալություն։ Մերսի շատ։ Խնդրեմ, Արմինե Եսայան, Աստղիկ, ուրիշ ով որ ցանկանում է խոսել, որտեղ երբեմն ձեռք են բարձրացնում, բայց այո, Կարինե ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի երեք, Աննա ջան, բարի երեք, Կոնդիներ ջան։ Աննա ջան, այսպես մի հավան, ուզում եի ես ձեզ իհարկե դա հաղորդակցությունը ողարկել, բայց չգիտես ինչու ինձ մոտ փակեր չկարողացա։ Ամեն դեպքում, քանի որ դուք հիմա ունեք 180-ից ավելուն գնդիր, ձեր թույլ տվությամբ ուզում եմ մի բան ասել։ Իրանք, քանի որ ինձ հետ միասի զբաղված էին, այստեղ լայվ էին նայում, լսում, գուցե եւ տեղյակ չեն, Բարգրատ Սրբազյանը մի քանի րոպե առաջ արդեն բավականին երմիկեր ժամ կլինի առաջ հայտարարեց դիմեց ժողովրդին, որ ում հարմարով գտնվում է Երևանում կամ հարակից տարածքում, երևի նրանց նկատի ունի, անպայման հենց հիմա իջնեն Բաղրամյան պողոտա, ուղղակի օգտագործելով ձեր հարթակը, ձեր թույլտվությամբ ուզեցի, ես գրեցի խոսացողներից մեկին, որ ձեզ հաղորդագրություն ուղարկի, ինքը չկարդաց դրա մասին։ Այս կարելի ես եմ գրում, երբ որ մարդիկ ուրիշ մարդկանց գրում են, որ իրանք ինչ-որ, որովհետև ինքս չկարողացա գրել, չուզեցի եթե։ Որովհետև իմ լայվը հարցեր տալու համար է ինչ-որ թեմայով, ես գտնում եմ, որ այո, բոլոր մարդիկ պետք է գնան Բաղրամյան, դա ճիշտ է, բայց նաև գտնում եմ, որ Երևանում մարդիկ շատ լավ դա գիտակցում են, որովհետև հենց դրան սպասել են։ Ես դրա մեջ արտարոց ոչինչ չեմ տեսնում, ընդհակառակը ողջում եմ 202 ոտով ուզում եք մարտա։ Բոլորը գնան Բաղրամյան, չէ, բայց ես չեմ սիրում, երբ որ ուրիշ մարդկանց գրում եմ, որ ինձ ինչ-որ բան ասեն, կգուտե ինչ չի կարելի ինչ-որ բան ասել։ Ես չեմ կարողանում, ինձ մոտ փակ է, ես չկարողացա գրեմ։ Օքեյ, հա, բայց ես թեմատիկ լայվ եմ անում, ես գեոքաղաքականություն։ Ներերեղություն, ես ուղղակի դրա համար մոնիտորի ճանում եմ, ինչ է տեղի ունենում, ես Telegram ալիքը արջևս բաց եմ մի քանի մամլոյի միջոցների եւ չաթը միևնույն ժամանակ ես 4 էկրանով եմ լայվեր անում, so ես կարդում եմ ու ասում եմ։ Շնորհակալություն։ Չէ, ես շատ ուրախ լսում եմ, իմ հարցերը համարյա տրվել են, ես շատ շնորհակալ եմ։ Ու կարող եմ ես էլ կարդալ, տեղեկություններ կան, որ առաջիկա ժամերին հատուկ խափանվելու է ինտերնետի աշխատանքը, սա առաջվա ցույցերի ժամանակ է եղել, հանդիպման վայրն ամփոփող է Բաղրամյան, Դեմիրճյան, Խաչմերուկ, սա միշտ բոլոր ցույցերի ժամանակ տեղի ունենում, ես նույնիսկ երկու տարի առաջ այդ հարցը բարձրացրել եմ, որ ցույց կազմակերպողները պետք է այդ ոնց որ կարմիր բերետավորների պես ինչ-որ բան ա, որովհետև դու կանգնած ես բազմամարտ ազգային ժողովի առջև, հսկայական տարածք փակ է ժողովրդով, իրանք դիտավորյալ փակում են ինտերնետը, մարդիկ կապի հնարավորություն չունեն, նաև այդ պայմաններում իրանք կարան տարատեսակ մանիպուլյացիաներ անեն, դրա համար ցույցի կազմակերպիչները պետքա ցույցերը ինտերնետով ապահովելու նաև մեխանիզմներ նախապես պատրաստած լինեն, իսկ այն որ մարդիկ քաղաքում էս ամեն ինչը կլսեն ու փողոց կգնան, ես դրանում կասկած չունեմ, թվի հարց չի եղել, եղել անդիմության առաջնորդության հարց մինչև հիմա։ Խնդրեմ հաջորդ հարցը, Գոհար ջան, դուք խնդրել եք, բարձրախոսը միացրած է, բայց երևի նպատակ չունեք հարց տալու։ Աստղիկ ջան, իմ շատ սիրելի Աստղիկ ջան, Ղումաշեն ջան, չգիտեմ, ուզում եք հարց տալ, թե ոչ, ձեր բարձրախոսը ձեռք եք բարձրացրել, ես միացրել եմ։ Ժողովրդի մի մասը Գառնիկ Դանիելյանի հետ կմնա Դեմիրճյան փողոցում, մյուս մասը Բաղրամյան փողոտայով, ընթացքը կշարունակի Նյուարքում։ Բաղրամյանով կդառնանք Պրոշյան, մյուս կողմից կիրականացնենք մեր գործողությունը, հրաշալի։ Միացրեք այստեղից Բաղրամյան փողոցից ուղիղ եթեր եւ կոչ արեք մեր բոլոր քաղաքացիներին գալ այստեղ։
ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության Տավուշի մարզային վարչության պետ ոստիկանության գնդապետ Արթուր Մկրտչյանը, Տավուշի միջպետական ճանապարհը հողատարածքներն ու Կիրանց գյուղի կեսը թշնամուն հանձնելու դավաճանական գործարքի մեջ գործուն աջակցություն ցուցաբերելուց հետո այժմ էլ Երևանում է եւ փորձում է փրկել Փաշինյանի երերացողաթորանում, ճիշտ է նա նկարը դրած է։ Անհրաժանդության ակցիա ազգային ժողովի շենքի մոտ է գսել, շատ լավ է։ Ֆրանսիան տեղեկացրել է Լիբանանին, որ Իսրայելը պատրաստվում է իրականացնել մասշտաբային ռազմական գործողություններ Լիբանանի դեմ։ Առաջին էտապը օթային օթուժի հարվածներն են Լիբանանյան օբյեկտների վրա, երկրորդ էտապը դա հարձակում է տարածքի վրա, արդեն գետնի վրա Լիբանանի հարավից։ Okay, so let's pass. Моше Ялон, бывший министр обороны Израиля, с уходом Ганца Айзенкота коррумпированное правительство Нетаньяху утратило свою легитимность. Шаплав гнатакана, точный гнатакана. Испахин, Иваркян. Այս պահին Բաղրամյան Դեմիրճյան Խաչմերուկում քաղաքացիների շատերը Վագրատ Սրբազանի առաջնորդությամբ շարժվում են դեպի Պրոշյան փողոց։ Okay. Լավ, շատ շնորհակալություն, եկեք, քանի որ այլևս հարցեր չկան, արդեն հարցերը հրապարակում են, Բաղրամյանում են։ Ես մաղթում եմ ամենայն հաջողություն առաջիկա 4 օրերին մեզ համբերություն, տոկունություն։ Ես մերձավոր արևելքը կհետևեմ լրահոսի միջոցով, խնդրում եմ անպայման ուշադրություն դարձրեք, որովհետև այնտեղ իրադարձությունների հետ կապված մենք կտեսնենք մեր մոտ ինչ է տեղի ունենալու, եւ Իրանում տեղի ունենալի կտրություններն են շատ կարևոր լինելու։ Ես ոչ թե սահմանազատում եմ այն, ինչ որ Հայաստան է եւ այն, ինչ որ մեր ձեր արևելք է, այլ դրանք սերտորեն փոխկապակցված են։ Ինչպես այնտեղ տեղի կունենան իրադարձությունները, ըստ այդ մենք կարող ենք իմանալ, որքան մենք ժամանակ ունենք եւ ինչպիսի ռեսուրս պետք է ներդնենք, որպեսզի ճիշտ քայլեր կատարենք։ Well, at least ideally I would imagine like that. Կատարել աշխարհում դա այդպես կգործեր, բայց anyway. Ձեզ շատ շնորհակալություն եմ հայտնում, մերսի եմ ասում ձեր մասնակցության համար, լայվը անպայման կտեղադրեմ YouTube-ում, հուսամ ձեր հարցերի պատասխանները ստացաք, և մենք կունենանք ազատ սիրուն անկախ գնալիս եմ Հայաստան, սյո, բաչիկներ, բարի գիշեր։